տեսնել մարաթոն, որը կազմակերպվել է Միացյալ Նահանգներից։ Այս տարի առանձնահատվում բացված առաջին ամերիկյան անկյան 15-ամյակը։ In 2005, the U.S. Embassy partnered with the City Central Isakyan Library to establish the Yerevan American Corner with a mission to create a space where the Armenian public would have free access to information and resources about the United States and where they could be given opportunities for self-development, language learning, and a cultural exchange. 2005 թվականին Միացյալ Նահանգների դեսպանությունը համագործակցելով Երևանի քաղաքային գրադարանի հետ Ավետիք Իսահակյանի անվան ձևավորեց առաջին ամերիկյան անկյունը, որը նպատակ ուներ Հայաստանի հանրության համար ստեղծել մի այնպիսի միջավայր, որտեղ հասանելի էր տեղեկություններ, ռեսուրսներ Միացյալ Նահանգների մասին եւ որտեղ նրանք հնարավորություն ունեին զբաղվել ինքնազարգացմամբ, զարգացնել իրենց լեզվական հմտությունները եւ նաեւ ծանոթանալ մշակույթին. Over time, the number of American corners in Armenia grew, expanding to 4 regions of the country. Last year, I was proud to join the mayor of Yerevan to inaugurate a new member to the American Corners family, the Techno Lab in downtown Yerevan. This unique space is already helping young people develop their STEM skills. Ժամանակի ընթացքում Հայաստանում ամերիկյան անկյունների թիվը ավելացավ։ Այդպիսի անկյուններ այժմ գործում են Հայաստանի 4 մարզերում։ Անցած տարի ես հպարտությամբ մասնակցեցի Երևանի քաղաքապետի հետ ամերիկյան անկյունների նոր անդամի բացմանը, տեխնոլաբի բացմանը Երևան քաղաքում։ Սա մի եզակի վայր է, որտեղ երիտասարդները հնարավորություն ունեն զարգացնել իրենց հմտությունները բնագիտական, մաթեմատիկական առարկաների եւ ինֆորմատիկայի ուղղությամբ։ On this occasion of the 15th anniversary of the American Corners in Armenia, I would like to thank all host libraries for their long-term partnership. We have counted on your friendship and support to realize our vision for each corner, and I know we will continue to build on these valuable partnerships for years to come. Եվ այս տարի ամերիկյան անկյունների 15-ամյակի արդիվ ես ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել տարիների ընթացքում համագործակցում ենք։ Մեր տեսլականը կյանքի կոչելու համար ձեր բարեկամությունը եւ օժանդակությունը անչափ կարեւոր է եղել։ Եվ մենք կշարունակենք առաջիկա տարիներին ամրապնդել եւ խորացնել այս կարեւոր եւ արժեքավոր գործընկերությունը։ Over the years, American Corners have established many traditions, one of which brings us together virtually today. Every year, we join forces from corners around Armenia and read one book from cover to cover in one day. In these uncertain times, the magical experience of diving into the pages of a book can help us escape the stress in our lives, even if it is just for a few minutes. So I invite you to join me and other readers from all over Armenia and around the world to read one of the classics of American literature, To Kill a Mockingbird by Harper Lee. Տարիների ընթացքում ամերիկյան անկյուններում բազմաթիվ ավանդույթներ ձևավորվեցին։ Եվ ահա այդ ավանդույթներից մեկն է, որ այսօր մեկտեղել է մեզ վիրտուալ այս միջավայրում։ Ամեն տարի ամերիկյան անկյունները հավաքվում են միասին եւ բարձրաձայն ընթերցում ենք մինչեւ վերջ։ Եվ այս անորոշ ժամանակներում ընթերցանությունը մենք կարողանանք խուսափել կյանքի սթրեսներից, թեկուզ մի քանի րոպեով։ Ուստի հրավիրում եմ ձեզ բոլորիդ միանալ մեր այս մարաթոնին ընթերցանության, որի շրջանակում մենք ունենք մասնակիցներ Հայաստանից եւ աշխարհի տարբեր վայրերից ընթերցելու ենք ամերիկյան գրականության դասական Հարփըր Լիի Ծաղրասարյակ սպան. This book was chosen for the marathon back in February in celebration of the 60th anniversary of its publication. It is even more important that we remember and learn from the lessons of this book today. I will note that this book deals with some challenging issues of racism and prejudice, and in places contains inappropriate language, one notorious and abhorrent racial epithet in particular. Words have such power that I wanted to address this as a teachable moment
before we launch into this book. This word was commonly used as a part of the American lexicon throughout much of our history and is still heard today. Our readers have been given the option of substituting other words or skipping it altogether if they wish. In the 60 years since this novel was published, the fact that many in America came to recognize the harm it caused and erased it from their vocabulary is a symbolic of the progress we have made in addressing racism in our country, just as the fact that the word is still used to denigrate African Americans today symbolizes the work we have yet to do. Այս գիրքը ընթերցանության համար ընտրվել էր դերևս փետրվարին, քանի որ լրանում է գրքի հրատարակության 60-րդ տարին։ Եվ նաև անչափ կարևոր է հիշել, որ այս գրքից դասեր կան, որ մենք կարող ենք հենց այսօր եւս քաղել։ Ուզում եմ նշել, որ գիրքը անդրադառնում է այնպիսի մարտահրավերների, ինչպիսիք են ռասիզմը, նախապաշարումները եւ տեղ-տեղ գրքում նաև ոչ պատշաճ լեզու է օգտագործվում, տխրահռչակ եւ ոչ կորեկտ ռասայական մի բառի մասին եմ հատկապես խոսում։ Բառերը իրոք շատ մեծ ազդեցություն ունեն եւ ես ուզում եմ այս բառի մասին հատուկ նշել, որպես ուսանելի մի պահ, երբ մենք դեռ չենք սկսել գրքի ընթերցանությունը։ Այս բառը պատմության ընթացքում շատ հաճախ օգտագործվում էր ամերիկյան բառապաշարում եւ այսօր նույնպես կարող ենք լսել այդ բառը։ Մեր ընթերցողները այսօր հնարավորություն ունեն ընթերցանության ժամանակ բաց թողնել այդ բառը, բարձրաձայն չհնչեցնել։ 60 տարի առաջ այս գիրքը հրատարակվել է եւ այդ ընթացքում բազմաթիվ ամերիկաներ հասել են այն գիտակցմանը, որ այդ բառը իրենց բառապարում մենք ունեցել ենք մեր երկրում ռասիզմի խնդրի ուղղությամբ, բայց այն հանգամանքը, որ այսօր դերևս այդ բառը օգտագործվում է ցածրացնելու աֆրոամերիկացիներին նրանց ներկայացնելու առումով, խորհրդանշում է նաեւ, որ մենք այդ ուղղությամբ դերևս անելիք ունենք։ I encourage all of you to consider the valuable lessons this book teaches us about prejudice, about the importance of trying to see the world from the perspective of others, the power of language and the words we use, and the importance of standing up for those who are not empowered to stand up for themselves. Բոլորին ուզում եմ հորդորել, որպեսզի այս գրքի արժեքավոր դասերը նախապաշարումների մասին, աշխարհը մյուսների աչքերով տեսնելու կարևորության մասին կարողանաք վերցնել եւ նաեւ արժևորեք լեզվի բառերի ազդեցությունը, ուժը ու նաեւ այն հանգամանքը, որ պետք է կանգնել այն մարդկանց կողքին, ովքեր իրենք հնարավորություն չունեն անձամբ իրենց պաշտպանել։ So let's get started and see why this book has touched a chord with so many people worldwide and learn what has made it into the classic that it is today. Ուստի եկեք սկսենք ընթերցել այս գիրքը եւ հասկանանք, թե ինչու է նա այդքան շատ մարդկանց ուզել աշխարհում եւ ինչի շնորհիվ է այսօր այդ գիրքը համալրել դասականների շարքը։ To Kill a Mockingbird, Part 1, Chapter 1. When he was nearly 13, my brother Jem got his arm badly broken at the elbow. When it healed, and Jem's fears of never being able to play football were assuaged, he was seldom self-conscious about his injury. His left arm was somewhat shorter than his right. When he stood or walked, the back of his hand was at right angles to his body, his thumb parallel to his thigh. He couldn't have cared less, so long as he could pass and punt. When enough years had gone by to enable us to look back on them, we sometimes discussed the events leading to his accident. I maintain that the Yules started it all, but Jem, who was 4 years my senior, said it started long before that. He said it began the summer Dill came to us, when Dill first gave us the idea of making Boo Radley come out. I said if he wanted to take a broad view of the thing, it really began with Andrew Jackson. If General Jackson hadn't run the creeks up the creek, Simon Finch would never have paddled up the Alabama. And where would we be if he hadn't? We were far too old to settle an argument with a fistfight, so we consulted Atticus. Our father said we were both right. Being Southerners, it was a source of shame to some members of the family that we had no recorded ancestors on either side of the Battle of Hastings.
All we had was Simon Finch, a fur-trapping apothecary from Cornwall, whose piety was exceeded only by his stinginess. In England, Simon was irritated by the persecution of those who called themselves Methodists at the hands of their more liberal brethren. And as Simon called himself a Methodist, he worked his way across the Atlantic to Philadelphia, thence to Jamaica, thence to Mobile, and up the St. Stephen's, mindful of Jonathan Wesley's strictures on the use of many words in buying and selling. Simon made a pile practicing medicine. But in this pursuit, he was unhappy, lest he be tempted into doing what he knew was not for the glory of God, as the putting on of gold and costly apparel. So Simon, having forgotten his teacher's dictum on the possession of human chattels, bought 3 slaves, and with their aid established a homestead on the banks of the Alabama River, some 40 miles above St. Stephen's. He returned to St. Stephen's only once, to find a wife, and with her established a line that ran high to daughters. Simon lived to an impressive age and died rich. It was customary for the men in the family to remain on Simon's homestead, Finch's Landing, and make their living from cotton. The place was self-sufficient, modest in comparison with the empires around it. The landing, nevertheless, produced everything required to sustain life, except ice, wheat, flour, and articles of clothing supplied by riverboats from Mobile. Simon would have regarded with impotent fury the disturbance between the North and the South, as it left his descendants stripped of everything but their land. Yet the tradition of living on the land remained unbroken until well into the 20th century, when my father, Atticus Finch, went to Montgomery to read law, and his younger brother went to Boston to study medicine. Their sister, Alexandra, was the Finch who remained at the landing. She married a taciturn man who spent most of his time lying in a hammock by the river, wondering if his trot lines were full. When my father was admitted to the bar, he returned to Macomb and began his practice. Macomb, some 20 miles east of Finch's Landing, was the county seat of Macomb County. Atticus's office in the courthouse contained little more than a hat rack, a spittoon, a checkerboard, and an unsullied code of Alabama. His first 2 clients were the last 2 persons hanged in the Macomb County Jail. Atticus had urged them to accept the state's generosity in allowing them to plead guilty to second-degree murder and escape with their lives. But they were Haverfords, in Macomb County, a name synonymous with jackass. The Haverfords had dispatched Macomb's leading blacksmith in a misunderstanding arising from the alleged wrongful detention of a mayor, were imprudent enough to do it in the presence of 3 witnesses, and insisted that the son of a bitch had it coming to him was a good enough defense for anybody. They persisted in pleading not guilty to first-degree murder, so there was nothing much Atticus could do for his clients except be present at their departure, an occasion that was probably the beginning of my father's profound distaste for the practice of criminal law. During his first 5 years in Macomb, Atticus practiced economy more than anything. For several years thereafter, he invested his earnings in his brother's education. John Hale Finch was 10 years younger than my father and chose to study medicine at a time when cotton was not worth growing. But after getting Uncle Jack started, Atticus derived a reasonable income from the law. He liked Macomb. He was Macomb County born and bred. He knew his people. They knew him. And because of Simon Finch's industry, Atticus was related by blood or marriage to nearly everyone's family in the town. Macomb was an old town, but it was a tired old town when I first knew it. In rainy weather, the streets turned to red slop. Grass grew on the sidewalks. The courthouse sagged in the square. Somehow it was hotter then. A black dog suffered on a summer's day. Bony mules hitched to the Hoover carts flicked flies in the sweltering shade of the live oaks on the square. Men's stiff collars wilted by 9 in the morning. Ladies bathed before noon after their 3 o'clock naps, and by nightfall were like soft tea cakes with frostings of sweat and sweet talcum. People moved slowly then. They ambled across the square, shuffled in and out of the stores around it,
took their time about everything. A day was 24 hours, but seemed longer. There was no hurry, for there was nowhere to go, and nothing to buy and no money to buy it with. Nothing to see outside the boundaries of Macomb County. But it was a time of vague optimism for some of the people. Macomb County had recently been told that it had nothing to fear but fear itself. Thank you. Now, Deputy Chief of Mission Christopher Smith. We lived on the main residential street in town, Atticus, Jem, and I, plus Calpurnia, our cook. Jem and I found our father satisfactory. He played with us, read to us, and treated us with courteous detachment. Calpurnia was something else again. She was all angles and bones. She was nearsighted. She squinted. Her hand was wide as a bed slat and twice as hard. She was always ordering me out of the kitchen, asking me why I couldn't behave as well as Jem when she knew he was older, and calling me home when I wasn't ready to come. Our battles were epic and one-sided. Calpurnia always won, mainly because Atticus always took her side. She had been with us ever since Jem was born, and I had felt her tyrannical presence as long as I could remember. Our mother died when I was 2, so I never felt her absence. She was a Graham from Montgomery. Atticus met her when he was first elected to the state legislature. He was middle-aged then. She was 15 years his junior. Jem was the product of their first year of marriage. 4 years later, I was born, and 2 years later, our mother died from a sudden heart attack. They said it ran in her family. I did not miss her, but I think Jem did. He remembered her clearly, and sometimes in the middle of a game, he would sigh at length, then go off and play by himself behind the car house. When he was like that, I knew better than to bother him. When I was almost 6 and Jem was nearly 10, our summertime boundaries, within calling distance of Calpurnia, were Miss Henry Lafayette Dubos's house, 2 doors to the north of us, and the Radley place, 3 doors to the south. We were never tempted to break them. The Radley place was inhabited by an unknown entity, the mere description of whom was enough to make us behave for days on end. Miss Dubos was plain hell. That was the summer Dill came to us. Early one morning, as we were beginning our day's play in the backyard, Jem and I heard something next door in Miss Rachel Haverford's collard patch. We went to the wired fence to see if there was a puppy Miss Rachel's rat terrier was expecting. Instead, we found something sitting and looking at us. Sitting down, he wasn't much higher than the collards. We stared at him until he spoke. Hey yourself, Jem said pleasantly. I'm Charles Baker Harris, he said. I can read. So what? I said. I just thought you'd like to know I can read. You got anything needs reading, I can do it. How old are you? Asked Jem. 4.5? Going on 7. Shoot, no wonder then, said Jem, jerking his thumb at me. Scout yonder's been reading ever since she was born, and she ain't even started school yet. You look right puny for going on 7. I'm little, but I'm old, he said. Jem brushed his hair back to get a better look. Why don't you come over, Charles Baker Harris, he said. Lord, what a name. It's not any funnier than yours. Aunt Rachel says your name's Jeremy Atticus Finch. Jem scowled. I'm big enough to fit mine, he said. Your name's longer than you are. I bet it's a foot longer. Folks call me Dill, said Dill, struggling under the fence. Do better if you go over it instead of under it, I said. Where'd you come from? Dill was from Meridian, Mississippi, was spending the summer with his aunt, Miss Rachel, and would be spending every summer in Macomb from now on. His family was from Macomb County originally. His mother worked for a photographer in Meridian and entered his picture in a beautiful child contest and won $5. She gave the money to Dill, who went to the picture show 20 times on it. Don't have any picture shows here, except Jesus ones in the courthouse sometimes, said Jem. Ever see anything good? Dill had seen Dracula, a revelation that moved Jem to eye him with the beginning of respect. Tell it to us, he said.
Dill was a curiosity. He wore blue linen shorts that buttoned down to his shirt. His hair was snow white and stuck to his head like duck fluff. He was a year my senior, but I towered over him. As he told us the old tale, his blue eyes would lighten and darken. His laugh was sudden and happy. He habitually pulled at a cowlick in the center of his forehead. When Dill reduced Dracula to dust, and Jim said the show sounded better than the book, I asked Dill where his father was. You ain't said anything about him. I haven't got one. Is he dead? No. Then if he ain't dead, you've got one, haven't you? Dill blushed, and Jem told me to hush, a sure sign that Dill had been studied and found acceptable. Thereafter, the summer passed in routine contentment. Routine contentment was improving our treehouse that rested between giant twin chinaberry trees in the backyard, fussing, running through our list of dramas based on the works of Oliver Optic, Victor Appleton, and Edgar Rice Burroughs. In this matter, we were lucky to have Dill. He played the character parts formerly thrust upon me, the ape in Tarzan, Mr. Crabtree in the Rover Boys, Mr. Damon in Tom Swift. Thus we came to know Dill as a pocket Merlin, whose head teemed with eccentric plans, strange longings, and quaint fancies. By the end of August, our repertoire was vapid from countless reproductions, and it was then that Dill gave us the idea of making Boo Radley come out. The Radley place fascinated Dill. In spite of our warnings and explanations, it drew him as the moon draws water, but drew him no nearer than the light pole on the corner, a safe distance from the Radley gate. There he would stand, his arm around the fat pole, staring and wondering. The Radley place jutted into a sharp curve beyond our house. Walking south, one faced its porch. The sidewalk turned and ran beside the lot. The house was low, was once white with a deep front porch and green shutters, but had long ago darkened to the color of the slate gray yard around it. Rain-rotted shingles drooped over the eaves of the veranda. Oak trees swept the sun away. The remains of a picket drunkenly guarded the front yard, a swept yard that was never swept, where Johnson grass and rabbit tobacco grew in abundance. Inside the house lived a malevolent phantom. People said he existed, but Jim and I had never seen him. People said he went out at night when the moon was down and peeped in windows. When people's azaleas froze in a cold snap, it was because he had breathed on them. Any stealthy small crimes committed in Maycomb were his own work. Once the town was terrorized by a series of morbid nocturnal events. People's chickens and household pets were found mutilated. Although the culprit was Crazy Addie, who eventually drowned himself in Baker's Eddy, people still looked at the Radley place, unwilling to discard their initial suspicions. A black man would not pass the Radley place at night. He would cut across to the sidewalk opposite and whistle as he walked. The Maycomb School grounds adjoined the back of the Radley lot. From the Radley chicken yard, tall pecan trees shook their fruit into the yard, but the nuts lay untouched by the children. Radley pecans would kill you. A baseball hit into the Radley yard was a lost ball and no questions asked. The misery of that house began many years before Jim and I were born. The Radleys, welcome anywhere in town, kept to themselves, a predilection unforgivable in Maycomb. They did not go to church, Maycomb's principal recreation, but worshiped at home. Miss Radley seldom, if ever, crossed the street for a mid-morning coffee break with her neighbors, and certainly never joined a missionary circle. Mr. Radley walked to town at 11:30 every morning and came back promptly at 12, sometimes carrying a brown paper bag that the neighborhood assumed contained the family groceries. I never knew how old Mr. Radley made his living. Jim said he bought cotton, a polite term for doing nothing. But Mr. Radley and his wife had lived there with their 2 sons as long as anybody could remember. Thank you, Jennifer Westerwald. Good morning. The shutters and doors of the Radley house were closed on Sundays, another thing alien to Maycomb's ways. Closed doors meant illness and cold weather only.
Of all days, Sunday was the day for formal afternoon visiting. Ladies wore corsets, men wore coats, children wore shoes. But to climb the Radley front steps and call "hey" of a Sunday afternoon was something their neighbors never did. The Radley house had no screen doors. I once asked Atticus if it ever had any. Atticus said yes, but before I was born. According to neighborhood legend, when the younger Radley boy was in his teens, he became acquainted with some of the Cunninghams from Old Sarum, an enormous and confusing tribe domiciled in the northern part of the county, and they formed the nearest thing to a gang ever seen in Macomb. They did little, but enough to be discussed by the town and publicly warned from 3 pulpits. They hung around the barbershop, they rode the bus to Abbotsville on Sundays and went to the picture show. They attended dances at the county's riverside gambling hell, the Dewdrop Inn and Fishing Camp. They experimented with stump hole whiskey. Nobody in Macomb had nerve enough to tell Mr. Radley that his boy was in with the wrong crowd. One night, in an excessive spurt of high spirits, the boys backed around the square in a borrowed flivver, resisted arrest by Macomb's ancient beadle, Mr. Connor, and locked him in the courthouse outhouse. The town decided something had to be done. Mr. Connor said he knew who each and every one of them was, and he was bound and determined they wouldn't get away with it. So the boys came before the probate judge on charges of disorderly conduct, disturbing the peace, assault and battery, and using abusive and profane language in the presence and hearing of a female. The judge asked Mr. Connor why he included the last charge. Mr. Connor said they cussed so loud he was sure every lady in Macomb heard them. The judge decided to send the boys to the state industrial school, where boys were sometimes sent for no other reason than to provide them with food and decent shelter. It was no prison and it was no disgrace. Mr. Radley thought it was. If the judge released Arthur, Mr. Radley would see to it that Arthur gave no further trouble. Knowing that Mr. Radley's word was his bond, the judge was glad to do so. The other boys attended the industrial school and received the best secondary education to be had in the state. One of them eventually worked his way through engineering school at Auburn. The doors of the Radley house were closed on weekdays as well as Sundays, and Mr. Radley's boy was not seen again for 15 years. But there came a day, barely within Jem's memory, when Boo Radley was heard from and was seen by several people, but not by Jem. He said Atticus never talked much about the Radleys. When Jem would question him, Atticus's only answer was for him to mind his own business and let the Radleys mind theirs. They had a right to. But when it happened, Jem said Atticus shook his head and said, So Jem received most of his information from Miss Stephanie Crawford, a neighborhood scold, who said she knew the whole thing. According to Miss Stephanie, Boo was sitting in the living room cutting some items from the Macomb Tribune to paste in his scrapbook. His father entered the room. As Mr. Radley passed by, Boo drove the scissors into his parents' leg, pulled them out, wiped them on his pants, and resumed his activities. Mrs. Radley ran screaming into the street that Arthur was killing them all, but when the sheriff arrived, he found Boo still sitting in the living room, cutting up the Tribune. He was 33 years old then. Thank you. Christina Hansel. Miss Stephanie said, old Mr. Radley said no Radley was going to any asylum when it was suggested that a season in Tuscaloosa might be helpful to Boo. Boo wasn't crazy. He was high-strung at times. It was all right to shut him up, Mr. Radley conceded, but insisted that Boo not be charged with anything. He wasn't a criminal. The sheriff hadn't the heart to put him in jail alongside Black people, so Boo was locked in the courthouse basement. Boo's transition from the basement to back home was nebulous in Jem's memory. Miss Stephanie Crawford said some of the town council told Mr. Radley that if he didn't take Boo back, Boo would die of mold from the damp. Besides, Boo couldn't live forever on the bounty of the county. Nobody knew what form of intimidation Mr. Radley employed to keep Boo out of sight, but Jem figured that Mr. Radley kept him chained to the bed most of the time. Atticus said no, it wasn't that sort of thing. There are other ways of making people into ghosts.
My memory came alive to see Mrs. Radley occasionally open the front door, walk to the edge of the porch, and pour water on her cannas. But every day Jem and I would see Mr. Radley walking to and from town. He was a thin, leathery man with colorless eyes, so colorless they did not reflect light. His cheekbones were sharp, and his mouth was wide with a thin upper lip and a full lower lip. Miss Stephanie Crawford said he was so upright, he took the word of God as his only law, and we believed her because Mr. Radley's posture was ramrod straight. He never spoke to us. When he passed, he'd look at the ground and say, "Good morning, sir," and he'd cough in reply. Mr. Radley's elder son lived in Pensacola. He came home at Christmas, and he was one of the few persons we ever saw enter or leave the place. From the day Mr. Radley took Arthur home, people said the house died. But there came a day when Atticus told us he'd wear us out if we made any noise in the yard, and commissioned Calpurnia to serve in his absence if she heard a sound out of us. Mr. Radley was dying. He took his time about it. Wooden sawhorses blocked the road at each end of the Radley lot. Straw was put down on the sidewalk. Traffic was diverted to the back street. Dr. Reynolds parked his car in front of our house and walked to the Radleys every time he called. Jem and I crept around the yard for days. At last, the sawhorses were taken away, and we stood watching from the front porch when Mr. Radley made his final journey past our house. "There goes the meanest man ever God blew breath into," murmured Calpurnia, and she spat meditatively into the yard. We looked at her in surprise, for Calpurnia rarely commented on the ways of white people. The neighborhood thought when Mr. Radley went under, Boo would come out, but it had another think coming. Boo's elder brother returned from Pensacola and took Mr. Radley's place. The only difference between him and his father was their ages. Jem said Mr. Nathan Radley bought cotton too. Mr. Nathan would speak to us, however, when we said good morning, and sometimes we saw him coming from town with a magazine in his hand. The more we told Dill about the Radleys, the more he wanted to know. The longer he would stand hugging the light pole on the corner, the more he would wonder. "Wonder what he does in there," he would murmur. "Looks like he'd just stick his head out the door." Jem said, "He goes out all right when it's pitch dark." Miss Stephanie Crawford said she woke up in the middle of the night one time and saw him looking straight through the window at her. Said his head was like a skull looking at her. "Ain't you ever waked up at night and heard him, Dill? He walks like this." Jem slid his feet through the gravel. "Why do you think Miss Rachel locks up so tight at night? I've seen his tracks in our backyard many a morning, and one night I heard him scratching on the back screen, but he was gone time Atticus got there." "Wonder what he looks like," said Dill. Jem gave a reasonable description of Boo. Boo was about 6.5 feet tall, judging from his tracks. He dined on raw squirrels and any cats he could catch. That's why his hands were blood-stained. If you ate an animal raw, you could never wash the blood off. There was a long, jagged scar that ran across his face. What teeth he had were yellow and rotten. His eyes popped, and he drooled most of the time. "Let's try to make him come out," said Dill. "I'd like to see what he looks like." Jem said if Dill wanted to get himself killed, all he had to do was go up and knock on that front door. Our first raid came to pass only because Dill bet Jem the gray ghost against 2 Tom Swifts that Jem wouldn't get any further than the Radley gate. In all his life, Jem had never declined a dare. Jem thought about it for 3 days. I suppose he loved honor more than his head, for Dill wore him down easily. "You're scared," Dill said the first day. "Ain't scared, just respectful," Jem said. The next day, Dill said, "You're too scared even to put your big toe in the front yard." Jem said he reckoned he wasn't. He'd passed the Radley place every school day of his life.
Always running, I said. But Dill got him the third day, when he told Jem that folks in Meridian certainly were not as afraid as the folks in Macomb, that he'd never seen such scary folks as the ones in Macomb. This was enough to make Jem march to the corner, where he stopped and leaned against the light pole, watching the gate hanging crazily on its homemade hinge. Thank you. Holly Martin. I hope you got it through your head that he'll kill us, each and every one, Dill Harris, said Jem when we joined him. Don't blame me when he gouges your eyes out. You started it, remember? You're still scared, murmured Dill patiently. Jem wanted Dill to know once and for all that he wasn't scared of anything. It's just that I can't think of a way to make him come out without him getting us. Besides, Jem had his little sister to think of. When he said that, I knew he was afraid. Jem had his little sister to think of the time I dared him to jump off the top of the house. If I got killed, what'd become of you? He asked. Then he jumped, landed unhurt, and his sense of responsibility left him until confronted by the Radley place. You gonna run out on a dare? Asked Dill. If you are, then, Dill, you have to think about these things, Jem said. Let me think a minute. It's sort of like making a turtle come out. How's that? Asked Dill. Strike a match under him. I told Jem if he set fire to the Radley house, I was going to tell Atticus on him. Dill said striking a match under a turtle was hateful. Ain't hateful, just persuades him. It's not like you chunk him in the fire, Jem growled. How do you know a match don't hurt him? Turtles can't feel, stupid, said Jem. Were you ever a turtle, huh? My stars, Dill. Now, let me think. Reckon we can rock 'em. Jem stood and thought so long that Dill made a mild concession. I won't say you ran out on a dare and I'll swap you the gray ghost if you'll just go up and touch the house. Jem brightened. Touch the house? That's all? Dill nodded. Sure, that's all now. I don't want you hollering something different the moment I get back. Yeah, that's all, said Dill. He'll probably come out after you when he sees you in the yard. Then Scout and me'll jump on him and we'll hold him down until we can tell him we ain't gonna hurt him. We left the corner, crossed the side street that ran in front of the Radley house and stopped at the gate. Well, go on, said Dill. Scott and me is right behind you. I'm going, said Jem. Don't hurry me. He walked to the corner of the lot, then back again, studying the simple terrain as if deciding how best to effect an entry, frowning and scratching his head. Then I sneered at him. Jem threw open the gate and sped to the side of the house, slapped it with his palm, and ran back past us, not wanting to see if his foray was successful. Dill and I followed on his heels. Safely on our porch, panting and out of breath, we looked back. The old house was the same, droopy and sick, but as we stared down the street, we thought we saw an inside shutter move. Flick, a tiny, almost invisible moment, and the house was still. Dill left us early in September to return to Meridian. We saw him off on the 5 o'clock bus, and I was miserable without him until it occurred to me that I would be starting to school in a week. I never looked forward more to anything in my life. Hours of wintertime had found me in the treehouse, looking over at the schoolyard, spying on multitudes of children through a 2-power telescope Jem had given me, learning their games, following Jem's red jacket through wriggling circles of blind man's buff, secretly sharing their misfortunes and minor victories. I longed to join them. Jem condescended to take me to school the first day,
a job usually done by one's parents. But Atticus had said Jem would be delighted to show me where my room was. I think some money changed hands in this transaction, for as we trotted around the corner past the Radley place, I heard an unfamiliar jingle in Jem's pockets. When we slowed to a walk at the edge of the schoolyard, Jem was careful to explain that during the school hours, I was not to bother him. I was not to approach him with requests to enact a chapter of Tarzan and the Ape Men, to embarrass him with references to his private life, or tag along behind him at recess and noon. I was to stick with the first grade and he would stick with the fifth. In short, I was to leave him alone. "Do you mean we can't play anymore?" I asked. "We'll do like we always do at home," he said, "but you'll see, school's different." It certainly was. Before the first morning was over, Miss Caroline Fisher, our teacher, hauled me up to the front of the room and patted the palm of my hand with a ruler, then made me stand in the corner until noon. Miss Caroline was no more than 21. She had bright auburn hair, pink cheeks, and wore crimson fingernail polish. She also wore high-heeled pumps and a red and white striped dress. She looked and smelled like a peppermint drop. She boarded across the street one door down from us and Miss Maudie Atkinson's upstairs front room. And when Miss Maudie introduced us to her, Jem was in a haze for days. Miss Caroline printed her name on the blackboard and says, "This says I am Miss Caroline Fisher. I am from North Alabama, from Winston County." The class murmured apprehensively, should she prove to harbor her share of the peculiarities indigenous to that region. When Alabama seceded from the Union on January 11, 1861, Winston County seceded from Alabama, and every child in Macomb County knew it. North Alabama was full of liquor interests, big mules, steel companies, Republicans, professors, and other persons of no background. Miss Caroline began the day by reading us a story about cats. The cats had long conversations with one another. They wore cunning little clothes and lived in a warm house beneath a kitchen stove. By the time Mrs. Cat called the drugstore for an order of chocolate malted mice, the class was wriggling like a bucket full of catawba worms. Miss Caroline seemed unaware that the ragged, denim-shirted and flour-sack-skirted first grade, most of whom had chopped cotton and fed hogs from the time they were able to walk, were immune to imaginative literature. Miss Caroline came to the end of the story and said, "Oh my, wasn't that nice?" Then she went to the blackboard and printed the alphabet in enormous square capitals, turned to the class and said, "Does anybody know what these are?" Everybody did. Most of the first grade had failed it last year. I suppose she chose me because she knew my name. As I read the alphabet, a faint line appeared between her eyebrows. And after making me read most of My First Reader and the stock market quotations from the Mobile Register aloud, she discovered that I was literate and looked at me with more than faint distaste. Miss Caroline told me to tell my father not to teach me anymore. It would interfere with my reading. "Teach me?" I said in surprise. "He hasn't taught me anything, Miss Caroline. Atticus ain't got time to teach me anything," I added when Miss Caroline smiled and shook her head. "Why, he's so tired at night, he just sits in the living room and reads." "If he didn't teach you, who did?" Miss Caroline asked good-naturedly. "Somebody did. Ye weren't born reading the Mobile Register." "Jem says I was. He read in a book where I was a bullfinch instead of a finch. Jem says my name's really Jean Louise Bullfinch, that I got wrapped up when I was born, and I'm really a—" Miss Caroline apparently thought I was lying. Let's not let our imaginations run away with us, dear," she said. "Now you tell your father not to teach you anymore. It's best to begin reading with a fresh mind. You tell him I'll take over from here and try to undo the damage. Ma'am, your father does not know how to teach. You can have a seat now."
I mumbled that I was sorry and retired meditating upon my crime. I never deliberately learned to read, but somehow I had been wallowing illicitly in the daily papers. In the long hours of church, was it then I learned? I could not remember not being able to read hymns. Now that I was compelled to think about it, reading was something that just came to me, as learning to fasten the seat of my union suit without looking around, or achieving 2 bows from a snarl of shoelaces. I could not remember when the lines above Atticus's moving finger separated into words, but I had stared at them all the evenings in my memory, listening to the news of the day, bills to be enacted into laws, the diaries of Lorenzo Dow, anything Atticus happened to be reading when I crawled into his lap every night. Until I feared I would lose it, I never loved to read. One does not love breathing. Thank you. Gilbert Tosinyan. Գիտեի որ այո գիտեի որ բարգացրել եմ օրիորդ Քերոլայնի եւ որոշեցի որ ավելի լավ է քիթես այլևս դուրս չհանեմ ու պատուհանից դուրս նայեմ մինչև դասամիջոցի զանգը կհնչի եւ ջիմը դպրոցի բակում ինձ կփոկի առաջին դասարանցիների երամից նա հարցրեց թե գործերս ինչպես են ես էլ պատմեցի եթե մնալը պարտադիր չլիներ տուն կգնայի ջիմը տանիցյալ տիկինն ասում է որ Սթիքսն է ինձ կարդալ սովորեցրել եւ այլևս թող չանի բանի տեղ մի դիր Արաչուկ մխիթարեց ջիմը մեր ուսուցչուհին ասում է որ օրիորդ Քերոլայնն ուսուցման նոր մեթոդ է կիրառում քոլեջում են սովորեցրել շուտով բոլոր դասարաններում էլ այդպես են սովորեցնելու այդ ժամանակ գրքերից համարյա բան չես կարդում ասենք եթե ուզում ես կովերի մասին իմանալ գնում ու կով ես գտում հասկացար Պարզ է ջին բայց ես չեմ ուզում կովերի մասին շատ բան իմանալ ես իհարկե ուզում ես պարտավոր ես իմանալ որ մեյքում գավառի կյանքում ամենամեծ դերը կովերինն է բավարարվեցի նրանով որ ջիմին հարցրի խելքը չի թրծրել հիմա ընդհանրապես փորձում եմ բացատրել որ առաջին դասարանցիներին նոր ձևով են սովորեցնում դա կոչվում է Դիոպի 10-րդական համակարգ Երբեք կասկածի տակ չառնելով ջիմի ասածները այժմ այդ անելու պատճառ ես չէի տեսնում Դիոպի 10-րդական համակարգի մասն այն էր որ օրիորդ Քերոլայնը մեր քթի տակ թափահարում էր ստվարաթղթի կտորները որոնց վրա տպված էին կատու, առնետ, մարդ եւ այլն մեզնից կարծես մեկնաբանություն չէր ակնկալվում եւ դասան ընդհանրապես ծանոթություն տվող այդ բացատրությունները լրությամբ ընդունեց Ծանծրացա եւ սկսեցի դիլին նամակ գրել, բայց օրիորդ Քերոլայնը բռնեցրեց եւ կրկին պատվիրեց հայտնել հորս, որ դադարեցնի ինձ սովորեցնել։ Բացի այդ, ասաց նա, առաջին դասարան ձեռագիր չեն գրում, այլ միայն տպագիր։ Ձեռագիր չեք գրելու, մինչեւ երրորդ դասարան չհասնելը։ Այդ ամենի մեղավորը Հարփըր էր։ Գուշակում եմ, որ եթե այդպես չաներ, անձրևոտ օրերին, երբ տնից դուրս չէին գալիս, նրանք կխենթացնեին եւ գրավոր աշխատանք էր տալիս, տես սեղանի երեսին ուժով խզբզում էր այբուբենը։ Ապա ներքվում մի ամբողջ գլուխ էր արտագրում Աստվածաշնչից։ Եթե նրա ձեռագիրը հաջող էի նամանակում, պարգևատրում էր միաշերտ սանդվիչով հաց ու կարագ։ Վրան առաջ շաքարափոշի։ Հարփըրի ուսուցման մեջ հուզականություն բոլորովին չկար, հազվադեպ էին նրան գոհացնում, նա էլ հազվադեպ էր պարգևատրում ինձ։ Թող ձեռք բարձրացնեն նրանք, ովքեր նախաճաշին տուն են գնալու, ասաց օրիորդ Քերոլայնը, թարմացնելով Հարփըրի հանդեպ քինախնդրությունս։ Քաղաքաբնակները ձեռք բարձրացրին եւ նա սկսեց ուշադիր մեզ նայել։ Ով նախաճաշ է բերել, թող իր նստարանին դնի։
Չգիտես որտեղից հայտնվեց հաշտվեց շաքարաջրի դույլիկները եւ մետաղափայլը սկսեց խաղալ առաստաղի վրա։ Օրիորդ Քերոլայնը ետու առաջ էր անում շարքերի միջով ու շատիր նայում էր նախաճաշիկների անոթների մեջ եւ գլխով էր անում, եթե դրանց պարունակությունը գոհացնում էր։ Հակառակ դեպքում թեթևակի խոժորվում էր, ապա կանգ առավ Ուոլթեր Քանինգմանի նստանի մոտ։ Քո նախաճաշը ուր է, հարցրեց։ Ուոլթեր Քանինգմանի դեմքը բոլոր առաջին դասարանցիներին մատնում էր, որ նա ճիճու ունի։ Իսկ կոշիկի բացակայությունը ուշում էր, թե ինչպես էր այն ձեռք բերել։ Ճիճու ունենում ես, երբ ոտաբոբի քայլում ես ախորաբակում եւ գոմաղբի մեջ։ Եթե Ուոլթերը կոշիկ ունենար դպրոց գալու առաջին օրը կհակներ, իսկ հետո տեն կնետեր մինչև ձմեռվա կեսերը, բայց նրա Շնորհակալություն Գևորգ։ Հաջորդը Մոնիկա Քեսոյան։ բասի բլեց Part of the book then, right? Yeah, that's okay. Okay. You introduce yourself, tell your name and read. Okay. So go on now. Nelly? Nelly? Yes, we can hear you. Please read. Yeah, Kevin is reading. Monica is missing. Thank you. Thank you. Hi, good morning. My name is Kevin Tehan. I'm the security officer here at the embassy. So, when she squinted down at me, the tiny lines around her eyes deepened. There's some folks who don't eat like us, she whispered fiercely. But you ain't called on to contradict them at the table when they don't. That boy's your company, and if he wants to eat up the tablecloth, you let him, you hear? He ain't company, Cal. He's just a Cunningham. Hush your mouth. Don't matter who they are. Anybody who sets foot in this house is your company, and you don't let me catch you remarking on the ways like you so high and mighty. You folks might be better than the Cunninghams, but it don't count for nothing the way you disgracing them. If you can't act fit to eat at the table, you can just sit here and eat in the kitchen. Calpurnia sent me through the swinging door to the dining room with a stinging smack. I retrieved my plate and finished dinner in the kitchen, thankful, though, that I was spared the humiliation of facing them again. I told Calpurnia to just wait. I'd fix her. One of these days, when she wasn't looking, I'd go off and drown myself in Barker's eddy, and then she'd be sorry. Besides, I added, she'd already gotten me in trouble once today. She had taught me to write, and it was all her fault. Hush your fussing, she said. Jem and Walter returned to school ahead of me. Staying behind to advise Atticus about Calpurnia's iniquities was worth a solitary sprint past the Radley place. She likes Jem better than she likes me anyway, I concluded, and suggested that Atticus lose no time in packing her off. Have you ever considered that Jem doesn't worry her half as much? Atticus's voice was flinty. I've no intention of getting rid of her, now or ever. We wouldn't operate a single day without Cal. Have you ever thought about that? You think about how much Cal does for you, and you mind her, you hear? I returned to school and hated Calpurnia steadily until a sudden shriek shattered my resentments. I looked up to see Miss Caroline standing in the middle of the room, sheer horror flooding her face. Apparently, she had revived enough to persevere in her profession. It's alive, she screamed. The male population of the class rushed as one to her assistance. Lord, I thought, she's scared of a mouse. Little Chuck Little, whose patience with all living things was phenomenal, said, "Which way did he go, Miss Caroline? Tell us where he went. Quick, DC." He turned to a boy behind him. "DC, shut the door and we'll catch him. Quick, ma'am, where'd he go?"
Miss Caroline pointed a shaking finger not at the floor, nor at a desk, but to a hulking individual unknown to me. Little Chuck's face contracted, and he said gently, "Ma'am, you mean him?" "Yes'm, he's alive. Did he scare you some way?" Miss Caroline said desperately, "I was just walking by when it crawled out of his hair. Just crawled out of his hair." Little Chuck grinned broadly. "There ain't no need to fear a cootie, ma'am. Ain't you ever seen one? Now don't you be afraid. You just go back to your desk and teach us some more." Little Chuck Little was another member of the population who didn't know where his next meal was coming from, but he was a born gentleman. He put his hand under her elbow and led Miss Caroline to the front of the room. "Now don't you fret, ma'am," he said. "There ain't no need to fear a cootie. I'll fetch you some cool water." The cootie's host showed not the faintest interest in the furor he had wrought. He searched the scalp above his forehead, located his guest, and pinched it between his thumb and forefinger. Miss Caroline watched the process in horrid fascination. Little Chuck brought water in a paper cup, and she drank it gratefully. Finally, she found her voice. "What is your name, son?" she asked softly. The boy blinked. "Who, me?" Miss Caroline nodded. "Burris Ewell." Miss Caroline inspected her roll book. "I have a Ewell here, but I don't have a first name. Would you spell your first name for me?" "Don't know how. They call me Burris at home." "Well, Burris," said Miss Caroline, "I think we'd better excuse you for the rest of the afternoon. I want you to go home and wash your hair." From her desk, she produced a thick volume, leafed through its pages, and read for a moment. "A good remedy for... Burris, I want you to go home and wash your hair with lye soap. When you've done that, treat your scalp with kerosene." "What for, missus?" "To get rid of the cooties. You see, Burris, the other children might catch them, and you wouldn't want that, would you?" The boy stood up. He was the filthiest human I had ever seen. His neck was dark gray, the backs of his hands were rusty, and his fingernails were black deep into the quick. He peered at Miss Caroline from a fist-sized clean space on his face. No one had noticed him, probably because Miss Caroline and I had entertained the class most of the morning. "And Burris," said Miss Caroline, "please bathe yourself before you come back tomorrow." The boy laughed rudely. "You ain't sending me home, missus. I was on the verge of leaving. I done my time for this year." Miss Caroline looked puzzled. "What do you mean by that?" The boy did not answer. He gave a short, contemptuous snort. One of the elderly members of the class answered her. "He's one of the Ewells, ma'am." And I wondered if this explanation would be as unsuccessful as my attempt. But Miss Caroline seemed willing to listen. "Whole school's full of them, ma'am. They come first day every year and then leave. The truant lady gets them here because she threatens them with the sheriff, but she gives up trying to hold them. She reckons she's carried out the law, just getting their names on the roll and running them here the first day. You're supposed to mark them absent the rest of the year." "But what about their parents?" asked Miss Caroline in genuine concern. "Ain't got no mother," was the answer, "and their pa's right contentious." Burris Ewell was flattered by the recital. "Been coming to the first day of the first grade for 3 years now," he said expansively. "Reckon if I'm smart this year, they'll promote me to the second." Miss Caroline said, "Sit back down, please, Burris." And the moment she said it, I knew she had made a serious mistake. The boy's condescension flashed to anger. "You try and make me, missus." Thank you. Armenուհի Ավագյան. Վիդեոս եմ փորձում միացնել։ Վիդեոս չի միանում։ Միացրեցի մի պահ անջատվեց։ Վիդեոս կարող եք ձեր մոտից միացնել։ Մենք ձեզ լսում ենք, կարող եք ընթերցել։
Այսօր քեզ կարոտում էի, ասաց Հարփըրն։ Տունն ասես դատարկ էր եւ ստիպված էի ժամը 2-ին մոտ ռադիոն միացնել։ Ինչու՞։ Մեկ է միջև անձրև չի գալիս ջիմն ու ես տանը տիտիկ չենք անում։ Գիտեմ, ասաց նա, բայց գոնե մեկը ձայնս լսում է։ Զարմանում եմ, թե օրվա մեջ քանի ժամ եմ ծախսում ձեզ տուն կանչելու վրա։ Մի խոսքով խոհանոցի աթոռից վեր կենալով ավելացրեց. Կարծում եմ, որ արդեն այնքան ժամանակ կունենամ, որ մի կաթսալիքը խրթխրթան հաց կբովեմ։ Իսկ հիմա թռիր եւ թույլ տուր, որ ընթրիքի սեղան գցեմ։ Հարփըրն կռացավ եւ համբուրեց ինձ։ Դուրս վազեցի խոհանոցից, տարակուսելով, թե ինչ օծ է գծել նրան։ Երևում է ուզում է հետս հաշտվել։ Իմ հանդեպ միշտ խիստ էր։ Վերջապես հասկացել է, որ այդքան կոպիտ լինելով սխալ է արել եւ հիմա զղջում է, երբ համառությունը թույլ չի տալիս, որ խոստովանի։ Այդ օրվա զգացմունքներից շատ էի հոգնել։ Ընթրիքից հետո աթեքսը ձեռքը առավ լրագիրը, նստեց եւ ձայն տվեց։ Պատրաստ ես կարդալու, Սրաչուկ։ Աստծո ուղարկած այդ բեռն այլևս անկարող էի տանել եւ պատշգամբ դուրս եկավ։ Աթիկս էր իմ հետևից։ Ինչ է պատահել, Սրաչուկ։ Ասացի, որ լավ չեմ զգում եւ եթե դեմ չէ, այլևս դպրոց չեմ գնա։ Աթիկս ճոճաթոռի մեջ տեղավորվեց եւ ոտքերը խաչեց։ Մատներով ժամացույցի գրպանիքն է շոշափում։ Միշտ հավատացել էր, որ միայն այդպես է կարողանում մտածել։ Սպասում էր սիրալիր լռելով եւ որոշեցի դիրքերս ամրապնդել։ Դու երբեք դպրոց չես գնացել եւ դրանից չես տուժել։ Ուրեմն ես էլ տանը կմնամ։ Իսկ դու կսովորեցնես ինձ ինչպես պապիկն է քեզ, երբ որ եղբայր Ջեքին սովորեցրել։ Ոչ, չեմ կարող, ասաց Աթիկսը։ Պետք է փող աշխատեմ, որ ապրենք։ Բացի այդ, ինձ բանտ կնստեցնեն, եթե թույլ տան, որ դպրոց չհաճախես, այնպես որ գիշերը մագնեզիայի լուծույթ կխմես, իսկ առավոտյան դպրոց կգնաս։ Արդեն լավ եմ, ճիշտ եմ ասում, այդպես էլ գիտեի, դե հիմա ասա ինչ է պատահել։ Կամաց պատմեցի այդ օրը գլխիս եկած փորձանքների մասին։ Եվ նա ասաց, որ այդ ամենը սխալ է սովորեցրել ինձ, եւ դու եւ ես այլևս չենք կարող միասին կարդալ երբեք։ Խնդրում եմ, այլևս ինձ դպրոց մի ուղարկիր, շատ եմ խնդրում։ Աթիկսը տեղից վեր կացավ եւ դեպի պատշգամբի եզրը քայլեց։ Գլիցինիայի վազը մի լավ զննելուց հետո կրկին ինձ մոտ վերադարձավ։ Առաջին հերթին ասաց, եթե կարողանաս մի պարզ հնարք յուրացնել, Սրաչուկ, ավելի լավ հեշտ լեզու կգտնես երեխաների ու մեծահասակների հետ։ Մարդկանց անհնար է ինչպես հարկն է հասկանալ, մինչև իրերը նրանց տեսանկյունից չքննես։ Այսինքն, մինչև նրանց կաշվի մեջ չմտնես եւ այդ ձևով չմոտենաս հարցերին։ Աթիկսը նաեւ ասաց, որ այդ օրը շատ բան եմ սովորել եւ օրիորդ Քերոլայնն էլ իր հերթին մի քանի բան է սովորել։ Օրինակ սովորել է, որ Քանինգհամներին չի կարելի ողորմություն առաջարկել, բայց եթե Ուոլթերը եւ ես մեզ նրա տեղը դնեինք, կտեսնեինք, որ նրա կողմից նա անմեղ սխալ էր։ Չենք կարող ակնկալել, թե մեկ օրում նա ծանոթանալու է Մեյքոմի բոլոր սովորույթներին եւ չենք կարող մեղադրել, որ ահագին բան չգիտի։ Գետինը մտնեմ ասացի, թե գիտեի, որ նրան դուր չի գալիս, երբ ես ու դու կարդում ենք։ Իսկ նա մեղադրեց ինձ, լսիր Աթիկս, դպրոց գնալն ինչի՞ է պետք։ Հանկարծ գլխի ընկնելով պոպորտքացի։ Բրես Վիոլի դեպքը հիշում ես, նոր պատմեցի։ Առաջին օրն էր դպրոց եկել։ Հաճախումների տիկին տեսուչը մտածում էր, որ նրա անունը մատյանում գրանցելով կատարել է օրենքի պահանջը։ Իրավունք չունես, Սրաչուկ, ասաց Աթիկսը։ Հատուկ դեպքերում կարելի է երբեմն օրենքը շրջանցել, իսկ քո դեպքում օրենքը խիստ է եւ չի կարելի խախտել, այնպես որ ստիպված ես դպրոց հաճախել։ Չեմ հասկանում, թե ինչու եմ ես պարտավոր, իսկ նա ոչ, դե ուրեմն լսիր։ Եվ Աթիկսն ասաց, որ յուոլները արդեն 3 սերունդ Մեյքոմի խայտարակությունն են։ Եվ որքան հիշում է, նրանցից ոչ ոք ազնիվ աշխատանքով չի ապրել։ Նաև ասաց, որ ծննդյան տոներին, երբ տոնածառը հանենք, ինձ կտանի եւ ցույց կտա, թե նրանք որտեղ եւ ինչպես են ապրում։ Մարդ են, բայց անասունի պես են ապրում։ Նրանք կարող են ցանկացած ժամանակ դպրոց հաճախել, եթե մասաչափ սովորելու ցանկություն ունենան, ասաց Աթիկսը։ Ուժով դպրոցում պահելու ուղիներ կան, բայց հիմարություն կլիներ յուոլների պես մարդկանց նոր միջավայրին հարմարեցնելը։ Ուրեմն եթե վաղը դպրոց չգնամ, ինձ ուժով կուղարկես։ Լավ, արի այսքանով բավարարվենք, չոր ասաց Աթիկսը։ Դու էլ օրիորդ Սրաչուկ Ֆինչ, մյուսների պես սովորական մարդ ես եւ պետք է ենթարկվես օրենքին։ Նա ասաց, որ յուոլները մյուսների պես չեն, նրանք միայն յուոլներից կազմված բացառիկ հասարակության անդամներ են։
Որոշ հանգամանքներում սովորական մարդիկ նրանց խելամտորեն որոշակի արտոնություններ են տալիս, աչք փակելով նրանց որոշ արարքների վրա։ Մեկն այն է, որ նրանք կարող են դպրոց չհաճախել։ Մյուսը, որ Բոբ Յուոլի, Բերես Յուոլի հորը, թույլատրված է որս անել և թակարդ դնել նաև այն ժամանակ, երբ որսն արգելված է։ Դա բոլորովին էլ լավ չի, ասացի ես։ Մեյքըմ գավառում արգելված օրերին որս անելը օրենքի խախտում է, իսկ բնակչության աչքում մահացու քրեական հանցագործություն։ Իհարկե, ապօրինի գործողություն է, ասաց հայրս, և անկասկած վատ բան է, բայց երբ տղամարդն ընտանիքին տրված նպաստի կտրոնները կանաչ վիսկիի վրա է վատնում, իսկ նրա զավակները քաղցի ծաղի արցունք են թափում, շրջակայքում այնպիսի պատերեր չեն գտնվի, որ ժլատություն անեն ու չկամենան, որ նրանց որ թեկուզ ապօրինի խփած որսը զավակներն ուտեն։ Բայց պարոն Յուոլը նման բան երբեք չպետք է անի, անշուշտ, բայց նա անուղղելի է։ Միթե այդ պատճառով հիմա էլ նրա զավակներն են մեղադրելու։ Իհարկե ոչ մրթմրթացի և վերջին փորձն արեցի։ Բայց եթե շարունակեմ դպրոց հաճախել, այլևս երբեք միասին չեք կարդա։ Դա իրոք շատ է վշտացնում քեզ։ Այո, պարոն։ Եվ ատիկս ներքև նայեց ինձ։ Դեմքին նույն արտահայտությունն էր, որից միշտ ինչ-որ բան է ակնկալում։ Չգիտես, թե փող զիջումն ինչ է, հարցրեց նա։ Օրենքը շրջանցելը։ Ոչ, երբ իրար զիջում են և փոխադարձ համաձայնության են գալիս։ Օրինակ, ասաց նա, երբ դու համաձայնվում ես, որ դպրոց գնալն անհրաժեշտություն է և շարունակում ես ամեն երեկո կարդալ ճիշտ այնպես, ինչպես միշտ։ Պայմանավորվեցինք։ Այո, պարոն։ Եվ պայմանագիրը կնքած կհամարենք առանց ընդունված ձևականությունների, տեսնելով, որ պատրաստվում եմ թքել ձեռնափի մեջ, ասաց Աթիկսը։ Երբ բացեցի մուտքի ցանցադուռը, Աթիկսն ավելացրեց. Իդեպ, սրաչուկ, լավ կլինի, որ մեր պայմանավորվածության մասին դպրոցում ոչինչ չասես։ Ինչու՞։ Վախենում եմ, որ մեր գործունեությունը բուռն անհավանության կարժանանա ավելի ուսալ ղեկավարների կողմից։ Ջիմն ու ես սովոր էինք մեր հոր վերջին ցանկության կամ կտակային առոգանությանը և մեզ մշտապես արտոնված էր ընդհատել նրան, որպեսզի թարգմաներ այն, ինչ վեր էր մեր հասկացողությունից։ Ինչ, պարոն, ես երբեք դպրոց չեմ հաճախել, ասաց նա, բայց այնպիսի զգացողություն ունեմ, որ եթե օրիորդ Քերոլայնին ասես, թե ամեն երեկո կարդում ենք միասին, նա իմ հետևից կընկնի, իսկ դա բոլորովին էլ ցանկալի չէ։ Այդ երեկո Աթիկսը լարվածության մեջ պահեց մեզ, լուրջ ձայնով ընթերցելով լրագրի սյունակները, որ պատմում էին մի մարդու մասին, որը բոլորովին անհայտ պատճառով բարձրացել նստել էր դրոշակաձողի վրա, ինչը Ջիմի համար բավարար պատճառ էր, որպեսզի հաջորդ շաբաթ օրը ամբողջությամբ վերևում ծառատանն անցկացներ։ Այնտեղ բարձրացավ առավոտյան, նախաճաշից հետո և նստեց մինչև մայրամոտ։ Գիշերն էլ կմնար, եթե Աթիկսը նրա պաշարները մատակարարման ճանապարհը չփակեր։ Օրվա մեծ մասը ես ծառն էի բարձրանում ու իջնում, նրա հանձնարարություններն էի կատարում, գրքեր, ուտելիք ու խմելիք էի հասցնում և արդեն գիշերելու համար ծածկոցն էի վերև քաշ տալիս, երբ Աթիկսն ասաց, որ եթե նրա վրա այլևս ուշադրություն չդարձնեմ, շատ արագ ցած կիջնի։ Աթիկսն իրավացի էր։ Chapter 5. My nagging got the better of Jem eventually, as I knew it would, and to my relief, we slowed down the game for a little while. He still maintained, however, that Atticus hadn't said we couldn't, therefore we could, and if Atticus ever said we couldn't, Jem had thought a way around it. He would simply change the names of the characters, and then we wouldn't be accused of playing anything. Dill was in hearty agreement with this plan of action. Dill was becoming something of a trial anyway, following Jem about. He had asked me earlier in the summer to marry him, then he promptly forgot about it. He staked me out, marked as his property, said I was the only girl he would ever love, and then he neglected me. I beat him up twice, but it did no good. He only grew closer to Jem. They spent days together in the treehouse, plotting and planning, calling me only when they needed a third party. But I kept aloof from their more foolhardy schemes for a while, and on pain of being called a girl, I spent most of the remaining twilights that summer sitting with Miss Maudie Atkinson on her front porch. Jem and I had always enjoyed the free run of Miss Maudie's yard if we kept out of her azaleas, but our contact with her was not clearly defined. Until Jem and Dill excluded me from their plans, she was only another lady in the neighborhood, but a relatively benign presence. Our tacit treaty with Miss Maudie was that we could play on our lawn,
eat her scuppernongs if we didn't jump on the arbor, and explore her vast back lot, termed so generous we seldom spoke to her. So careful were we to preserve the delicate balance of our friendship. But Jem and Dill drove me closer to her with their behavior. Miss Maudie hated her house. Time spent indoors was time wasted. She was a widow, a chameleon lady who worked in her flower beds in an old straw hat and men's coveralls. But after her 5 o'clock bath, she would appear on the porch and reign over the street in magisterial beauty. She loved everything that grew on God's earth, even the weeds. With one exception. If she found a blade of nutgrass in her yard, it was like the Second Battle of the Marne. She swooped down upon it with a tin tub and subjected it to blast from beneath with a poisonous substance she said was so powerful it'd kill us all if we didn't stand out of the way. Why can't you just pull it up? I asked, after witnessing a prolonged campaign against a blade not 3 inches high. Pull it up? Child, pull it up? She picked up the limp sprout and squeezed her thumb up its tiny stalk. Microscopic grains oozed out. Why, one sprig of nutgrass can ruin a whole yard. Look here. When it comes to fall, this dries up and the wind blows it all over Macomb County. Miss Maudie's face likened such an occurrence unto an Old Testament pestilence. Her speech was crisp for a Macomb County inhabitant. She called us all by our names, and when she grinned, she revealed 2 minute gold prongs clipped to her eye teeth. When I admired them and hoped I would have some eventually, she said, "Look here." With a click of her tongue, she thrust out her bridge work, a gesture of cordiality that cemented our friendship. Miss Maudie's benevolence extended to Jem and Dill whenever they paused in their pursuits. We reaped the benefits of a talent Miss Maudie had hitherto kept hidden from us. She made the best cakes in the neighborhood. When she was admitted into our confidence, every time she baked, she made a big cake and 3 little ones, and she would call across the street, "Jem Finch, Scout Finch, Charles Baker Harris, come here." Our promptness was always rewarded. In summertime, twilights are long and peaceful. Often as not, Miss Maudie and I would sit silently on our porch, watching the sky go from yellow to pink as the sun went down, watching flights of martins sweep low over the neighborhood and disappear behind the schoolhouse rooftops. "Miss Maudie," I said one evening, "do you think Boo Radley's still alive?" "His name's Arthur, and he's alive," she said. She was rocking slowly in her big oak chair. "Do you smell my mimosa? It's like angel's breath this evening." "Yes'm. How do you know?" "Know what, child?" "That Mr. Arthur's still alive." What a morbid question. But I suppose it's a morbid subject. I know he's alive, Jean Louise, because I haven't seen him carried out yet. "Well, maybe he died and they stuffed him up the chimney." "Where did you get such a notion?" "Well, that's what Jem said he thought they did." "Psst, he gets more like Jack Finch every day." Miss Maudie had known Uncle Jack Finch, Atticus's brother, since they were children. Nearly the same age, they had grown up together at Finch's Landing. Miss Maudie was the daughter of a neighboring landowner, Dr. Frank Buford. Dr. Buford's profession was medicine, and his obsession was anything that grew in the ground, so he stayed poor. Uncle Jack Finch confined his passion for digging to his window boxes in Nashville and stayed rich. We saw Uncle Jack every Christmas, and every Christmas he yelled across the street for Miss Maudie to come marry him. Miss Maudie would yell back, "Call a little louder, Jack Finch, and they'll hear you at the post office. I haven't heard you yet." Jem and I thought this a strange way to ask for a lady's hand in marriage, but then Uncle Jack was rather strange. He said he was trying to get Miss Maudie's goat, that he had been trying unsuccessfully for 40 years, and that he was the last person in the world Miss Maudie would think about marrying, but the first person she thought about teasing, and the best defense to her was spirited offense, all of which we understood clearly. "Arthur Radley just stays in the house, that's all," said Miss Maudie. "Wouldn't you stay in the house if you didn't want to come out?" "Yes'm, but I'd want to come out. Why doesn't he?" Miss Maudie's eyes narrowed. "You know that story well as I do." "I never heard why, though. Nobody ever told me why." Miss Maudie settled her bridge work. "You know, old Mr. Radley was a foot-washing Baptist,
Oh, that's what you are, ain't it? My shell's not that hard, child. I'm just a Baptist. Don't you all believe in foot washing? We do, at home in the bathtub. But we can't have communion with y'all. Apparently, deciding that it was easier to define primitive baptistry than closed communion, Miss Maudie said, foot washers believe anything that's pleasure is a sin. Did you know someone came out of the woods one Saturday and passed by this place and told me and my flowers were going to hell? Your flowers too? Yes, ma'am. They'd burn right with me. They thought I spent too much time in God's outdoors and not enough time inside the house reading the Bible. Thank you. Kelly Long. My confidence in pulpit gospel lessened at the vision of Miss Maudie stewing forever in various Protestant hells. True enough, she had an acid tongue in her head, and she did not go about the neighborhood doing good, as did Miss Stephanie Crawford. But while no one with a grain of sense trusted Miss Stephanie, Jem and I had considerable faith in Miss Maudie. She had never told on us, had never played cat and mouse with us. She was not at all interested in our private lives. She was our friend. How so reasonable a creature could live in peril of everlasting torment was incomprehensible. That ain't right, Miss Maudie. You're the best lady I know. Miss Maudie grinned. Thank you, ma'am. Thing is, foot washers think women are a sin by definition. They take the Bible literally, you know. Is that why Mr. Arthur stays in the house, to keep away from women? I've no idea. It doesn't make sense to me. Looks like if Mr. Arthur was hankering after heaven, he'd come out on the porch at least. Atticus said God's loving folks like you love yourself. Miss Maudie stopped rocking and her voice hardened. You are too young to understand it, she said, but sometimes the Bible in the hand of one man is worse than the whiskey bottle in the hand of your father. I was shocked. Atticus doesn't drink whiskey, I said. He never drunk a drop in his life. No, yes, he did. He said he drank some one time and he didn't like it. Miss Maudie laughed. Wasn't talking about your father, she said. What I meant was, if Atticus Finch drank until he was drunk, he wouldn't be as hard as some men are at their best. There are just some kind of men who are so busy worrying about the next world, they've never learned to live in this one. And you can look down the street and see the results. Do you think they're true, all those things they say about Mr. Arthur? What things? I told her. That is 3/4 colored folks and 1/4 Stephanie Crawford, said Miss Maudie grimly. Stephanie Crawford even told me once she woke up in the middle of the night and found him looking in the window at her. I said, what'd you do, Stephanie? Move over in the bed and make room for him? That shut her up a while. I was sure it did. Miss Maudie's voice was enough to shut anybody up. No, child, she said, that is a sad house. I remember Arthur Radley when he was a boy. He always spoke nicely to me, no matter what folks said he did. Spoke as nicely as he knew how. You reckon he's crazy? Miss Maudie shook her head. If he's not, he should be by now. The things that happen to people we never really know. What happens in houses behind closed doors, what secrets. Atticus don't ever do anything to Jem and me in the house that he don't do in the yard, I said, feeling it my duty to defend my parent. Gracious, child, I was raveling a thread, wasn't even thinking about your father. But now that I am, I'll say this. Atticus Finch is the same in his house as he is on the public streets. How'd you like some fresh pound cake to take home? I liked it very much. Next morning, when I awakened, I found Jem and Dill in the backyard, deep in conversation. When I joined them, as usual, they said, go away. Will not. This yard's as much mine as it is yours, Jem Finch. I got just as much right to play in it as you have. Dill and Jem emerged from a brief huddle. If you stay, you've got to do what we tell you, Dill warned. Well, I said, who's so high and mighty all of a sudden? If you don't say you'll do what we tell you, we ain't gonna tell you anything, Dill continued. You act like you grew 10 inches in the night. All right, what is it? Jem said placidly. We are gonna give a note to Boo Radley. Just how? I was trying to fight down the automatic terror rising in me. It was all right for Miss Maudie to talk. She was old and snug on her porch. It was different for us. Jem was merely going to put the note on the end of a fishing pole and stick it through the shutters. If anyone came along, Dill would ring the bell. Dill raised his right hand, and it was my mother's silver dinner bell.
I'm going around to the side of the house, said Jem. We looked yesterday from across the street and there's a shutter loose. Think maybe I can make it stick on the windowsill at least. Jem, now you're in it and you can't get out of it. You'll just stay in it, Miss Priss. Okay, but I don't want to watch. Jem, yes, you will. You'll watch the back end of the lot and Dill's going to watch the front end of the house and up the street. And if anybody comes, he'll ring the bell. That clear? All right, then. What'd you write him? Dill said, we're asking him real politely to come out sometimes and tell us what he does in there. We said we wouldn't hurt him and we'd buy him an ice cream. You all have gone crazy. He'll kill us. Dill said, it's my idea. I figure he'd come out and sit a spell with us. He might feel better. How do you know he don't feel good? Well, how'd you feel if you'd been shut up for 100 years with nothing but cats to eat? I bet he's got a beard down to here. Like your daddy's? He ain't got a beard. Dill stopped as if trying to remember. Gotcha, I said. You said before you were off the train, good, your daddy had a black beard. If it's all the same to you, he shaved it off last summer. Yeah, and I've got the letter to prove it. He sent me $2 too. Keep on. I reckon he even sent you a mounted police uniform. That never showed up, did it? You just keep telling him, son. Dill Harris could tell the biggest ones I ever heard. Among other things, he had been up in a mail plane 17 times. He had been to Nova Scotia. He had seen an elephant, and his granddaddy was Brigadier General Joe Wheeler and left him his sword. You all hush, said Jem. He scuttled beneath the house and came out with a yellow bamboo pole. Reckon this is long enough to reach from the sidewalk? Anybody who's brave enough to go up and touch the house hadn't ought to use a fishing pole, I said. Why don't you just knock the front door down? This is different, said Jem. How many times do I have to tell you that? Dill took a piece of paper from his pocket and gave it to Jem. The three of us walked cautiously toward the old house. Dill remained at the light pole on the front corner of the lot, and Jem and I edged down the sidewalk parallel to the side of the house. I walked beyond Jem and stood where I could see around the curve. All clear, I said, not a soul in sight. Jem looked up the sidewalk to Dill, who nodded. Jem attached the note to the end of the fishing pole, let the pole out across the yard, and pushed it towards the window he selected. The pole lacked several inches of being long enough, and Jem leaned over as far as he could. I watched him make jabbing motions for so long I abandoned my post and went to him. Can't get it off the pole, he muttered. Or if I got it off, I can't make it stay. Go on back down the street, Scout. I returned and gazed around the curve at the empty road. Occasionally, I looked back at Jem, who was patiently trying to place the note on the windowsill. It would flutter to the ground, and Jem would jab it up until I thought if Boo Radley ever received it, he wouldn't be able to read it. I was looking down the street when the dinner bell rang. Shoulder up, I reeled around to face Boo Radley and his bloody fangs. Instead, I saw Dill ringing the bell with all his might in Atticus's face. Jem looked so awful I didn't have the heart to tell him I told him so. He trudged along, dragging the pole behind him on the sidewalk. Atticus said, stop ringing that bell. Dill grabbed the clapper. In the silence that followed, I wished he'd start ringing it again. Atticus pushed his hat to the back of his head and put his hands on his hips. Jem, he said, what were you doing? Nothing, sir. I don't want any of that. Tell me. We were just trying to give something to Mr. Radley. What were you trying to give him? Just a letter. Let me see it. Jem held out a filthy piece of paper. Atticus took it and tried to read it. Why do you want Mr. Radley to come out? Dill said, we thought he might enjoy us, and dried up when Atticus looked at him. Son, he said to Jem, I'm going to tell you something and tell you one time, stop tormenting that man. That goes for the other two of you. What Mr. Radley did was his own business. If he wanted to come out, he would. If he wanted to stay inside his own house, he had the right to stay inside, free from the attentions of inquisitive children, which was a mild term for the likes of us. How would we like it if Atticus barged in on us without knocking when we were in our rooms at night? We were in effect doing the same thing to Mr. Radley. What Mr. Radley did might seem peculiar to us, but it did not seem peculiar to him. Furthermore, it had never occurred to us that the civil way to communicate with another being was by the front door instead of the side window. Lastly, we were to stay away from that house until we were invited there. We were not to play an asinine game he had seen us playing, or make fun of anybody on this street or in this town.
We weren't making fun of him. We weren't laughing at him, said Jem. We were just... So that was what you were doing, wasn't it? Making fun of him? No, said Atticus, putting his life's history on display for the edification of the neighborhood. Jem seemed to swell a little. I didn't say we were doing that. I didn't say it. Atticus grinned dryly. You just told me, he said. You stop this nonsense right now, every one of you. Jem gaped at him. You want to be a lawyer, don't you? Our father's mouth was suspiciously firm, as if he were trying to hold it in line. Jem decided there was no point in quibbling and was silent. When Atticus went inside the house to retrieve a file he had forgotten to take to work that morning, Jem finally realized he had been done in by the oldest lawyer's trick on record. He waited a respectful distance from the front steps, watched Atticus leave the house, and walked toward town. When Atticus was out of earshot, Jem yelled after him, I thought I wanted to be a lawyer, but I ain't so sure now. Thank you. Շիրակի մարզային գրադարան. Խնդրում ենք ձեր խոսափողը միացնել, մենք ձեզ չենք լսում. Նորից անջատեցիք, խնդրում ենք նորից միացնել, անջատել եք. Միացրել եմ. Այ հիմա լսում ենք. Մի ամբողջ շաբաթ Ջիմը մռայլ էր եւ լուր։ Փորձեցի նրա կաշվի մեջ մտնել եւ այդպես մոտենալ հարցին, ինչպես Աթիքսն էր ժամանակին խորհուրդ տվել ինձ։ Եթե գիշերվա ժամը 2-ին միայնակ մտնեի ռադլիների բակը, հաջորդ օրը իմ թաղումը կլիներ։ Ուստի Ջիմին հանգիստ թողեցի եւ ջանում էի նրան նեղություն չպատճառել։ Դասերը սկսվեցին։ Երկրորդ դասարանն էլ առաջինի պես մի բան չէր։ Նույնիսկ ավելի վատ էր։ Քթներից տակ դարձյալ քարտեր էին թափահարում եւ թույլ չէին տալիս ոչ կարդալ եւ ոչ էլ գրել։ Օրորդ Քերոլայնի հաջողությունները կարելի էր գնահատել հարևան դռնից լսվող քրքիջի հաճախականությամբ։ Ընդ որում աշակերտների արդեն մշտական դարձած երամը, որը կրկին տապալվել էր առաջին դասարանում, այժմ օգնում էր նրան կարգուկանոն հաստատելու։ Երկրորդ դասարանի միակ առավելությունը այն էր, որ դպրոցում մնալու էի այնքան ժամանակ, որքան Ջիմը եւ ժամը 3-ին սովորաբար միասին էինք տուն վերադառնում։ Մի օր, երբ տուն վերադառնալու ճանապարհին անցնում էինք դպրոցի բակով, հանկարծ Ջիմն ասաց. «Մի բան կա, որ քեզ չեմ պատմել»։ Քանի որ վերջին մի քանի օրվա ընթացքում դա նրա արտասանած միակ ավարտուն նախադասությունն էր, քաջալերեցի։ Հետաքրքիր է, ինչի մասին է։ Այն գիշերվա մասին ինձ ընդհանրապես ոչինչ չես պատմել, ասացի։ Ջիմը ձեռքը թափ տվեց ասածիս վրա, կարծես մոծակ էր քշում, հետո մի պահ լռեց, ապա ասաց. Երբ տաբատիս հետևից գնացի այն ժամանակ, որ դուրս էի սողացել դրա միջից, տաբատս ամբողջությամբ խճճվել էր փշալարերի մեջ։ Դրա համար էլ չկարողացա փոկել։ Իսկ երբ վերադարձա, Ջիմը խոր շունչ քաշեց։ Երբ վերադարձա, տաբատս ծալծլված կախած էր ցանկապատից, ասես ինձ էր սպասում։ Կախած էր։ Հա, ու մի բան էլ Ջիմի ձայնը փորն էր ընկել։ Տուն հասնենք ցույց կտամ։ Տաբատս կարկատած էր։ Կարերն էլ կնոջ ձեռքի գործ չեն, այնպես էր կարված, ինչպես ես էի մեկ-մեկ փորձում կարել, ծուրտիկ-մուրտիկ, կարծես ինչ որ մեկն իմացել է, որ վերադառնալու է տաբատի հետևից։ Ջիմի մարմնով սարսուռանցավ։ Կարծես ինչ որ մեկը կարդում էր մտքերս եւ գիտեր, թե ինչ էի պատրաստվում անելու։ Ոչ ոք չի կարող իմանալ, թե ինչ եմ ցանկանում անել, մինչև ինձ լավ չճանաչի, չէ՞ սրաճուկ։ Ջիմի հարցը ավելի շուտ գանգատ էր, հանգստացրի նրան, ոչ ոք չի կարող իմանալ, թե ինչ ես ուզում անել, մինչև քեզ հետ նույն տան մեջ չապրի, նույնիսկ ես երբեմն չգիտեմ։ Արդեն մեր ծառի կողքով էինք անցնում, փչակում մոխրագույն պարանի կծիկ էր։ Չվերցնես Ջիմ, ասացի, ինչ որ մեկի գաղտնարանն է։ Չեմ կարծում, սրաճուկ։ Իզուր, Վոլթեր Քանինգհամի պես մեկն ամեն դասամիջոցին կարող է այստեղ է գալիս եւ տարբեր իրեր է թաքցնում։ Մենք էլ անցնում ենք կողքով ու վերցնում ենք։ Լսիր, արի ձեռ չտանք ու մի երկու օր սպասենք։ Եթե տարած չլինեն, կվերցնենք, լավ։ Լավ, երևի ճիշտը դու ես, ասաց Ջիմը,
Գոնե դպրոցի փոքրիկներից մեկն է այստեղ տեղը գտել։ Իրերն է թաքցնում մեծերից։ Չես նկատել, որ արձակուրդների օրերին այստեղ ոչինչ չեն գտնում։ Ահա, ասացի, բայց ամռանը այս կողմերով իսկի չենք էլ անցնում։ Տուն գնացինք։ Հաջորդ առավոտ պարանը դեռ այնտեղ էր, որտեղ թողել էինք։ Երբ երրորդ օրն էլ տեսանք, որ նույն տեղում է, Ջիմը գրպանեց այն։ Այդ օրվանից փչակում եղած ամեն ինչ մեր սեփականությունն էինք համարում։ Երկրորդ դասարանում տխուր էր, բայց Ջիմը հավատացնում էր, որ տարի դպրոցը ավելի հետաքրքիր կդառնա։ Սկզբում իր համար էր տխուր, միայն 6-րդ դասարանում կարող եմ արժեքավոր բան սովորել, երևում է 6-րդ դասարանը նրան հենց սկզբից էլ դուր էր եկել, եւ նա կարճատև եգիպտական ժամանակաշրջան ցուցադրեց, ինչը շփոթեցրեց ինձ։ Անverջ փորձում էր տախտակի պես թիկ-թիկ քայլել, թևի մեկը ցից իր դիմաց պահած, մյուսը թիկունքում, իսկ քայլելիս ոտքի մեկը մյուսի հետևն էր դնում։ Հայտարարում էր, որ հին եգիպտացիներն են այդպես քայլել։ Ես էլ ասացի, որ եթե դա ճիշտ է, ապա չեմ պատկերացնում, թե ինչպես են կարողացել որևէ բան անել։ Բայց Ջիմն ասաց, որ նրանք ավելի շատ բան են ավարտին հասցրել, քան ամերիկացիները։ Զուգարանի թուղթն ու հավիտենական զմուրցն են հայտնագործել եւ հարցրեց, թե այսօր մեր վիճակը ինչ կլներ, եթե նրանք այդքան բան չանեին։ Աթիքսն ինձ ասաց, դեն նետիր ածականները եւ իրական փաստերը կմնա։ Հարավային Ալաբամայում տարվա եղանակները հստակ սահմանազատված չեն։ Ամառը դանդաղորեն աշնան է փոխվում եւ պատահում է, որ աշնանից հետո ձմեռը այդպես էլ չի գալիս։ Այս սկսվում է նորաբաց գարունը, որը կրկին հալչում դառնում է ամառ։ Այդ տարի աշունը երկար ձգվեց։ Նույնիսկ այնքան զով չեղավ, որ թեթև բաճկոն հագնեինք։ Հոկտեմբերյան մեղմ առավոտ էր։ Ջիմն ու ես աճապարում էինք մեր մշտական ուղեցրով, երբ փչակը կրկին կանգնեցրեց մեզ։ Այս անգամ այնտեղ ինչ-որ ճերմակ բան էր երևում։ Ջիմը պատիվ արեց, եւ այնտեղից օճառից քանդակած երկու փոքրիկ տիկնիկ հանեցի։ Մեկը տղա էր, իսկ մյուսի հագին կիսակարճ գեստի պես մի բան էր։ Միջև կհիշեի, որ հմայություն գոյություն չունի, ճչացի եւ վայր նետեցի դրանք։ Ջիմը անմիջապես գետնից վերցրեց գցածս, քեզ ինչ եղավ գոռաց, եւ տիկնիկների վրայից թափ տվեց կարմիր փոշին։ Տեսնում ես ինչ լավն են։ Կյանքում այսքան գեղեցիկ տիկնիկներ չեմ տեսել։ Եվ տիկնիկները ինձ մեկնեց, գրեթե երկու մանկիկի կատարյալ մանրակերտեր էին։ Տղան կիսատաբատով էր եւ նրա հոնքերին օճառից սարքած մազափունջ էր իջել։ Ջիմին նայեցի, նրա մազաբաժանից շագանակագույն հարթ մազերի մի խուրձ էր կախվել։ Նախկինում չէի նկատել։ Ջիմի հայացքը կտրեց աղջիկ տիկնիկից, Ջիմը հայացքը կտրեց աղջիկ տիկնիկից եւ ինձ նայեց։ Աղջիկ տիկնիկը ճակատին խոպոպիկ ուներ։ Ես նույնպես։ Սրանք մենք ենք, ասաց նա։ Քո կարծիքով ով է սարքել։ Մեր ծանոթներից ով է կարողանում փորագրել, հարցրեց Ջիմը։ Պարոն Էյվերին։ Պարոն Էյվերին ուրիշ բան է անում։ Նկատի ունեմ փորագրելը։ Պարոն Էյվերին ամեն շաբաթ փայտի ձող էր տաշտշում, ատամ փորելու չոփ էր սարքում եւ ծամում էր։ Մի օր էլ օրիորդ Ստեփանի Քրոյֆորդի սիրածը։ Մեկ էլ օրիորդ Ստեփանի Քրոյֆորդի սիրածը ասացի։ Հա, լավ է քանդակում, բայց քաղաքում չի ապրում։ Համել մեզ վրա երբ է ուշադրություն դարձրել։ Գուցե նստում է պատշգամբում եւ օրիորդ Ստեփանիին նայելու փոխարեն մեզ է նայում։ Նրա տեղը լինեի, ես էլ նույնը կանեի։ Շնորհակալություն։ Արմավիրի մարզային գրադարան։ Ջիմը հայացքն այնքան երկար հառեց ինձ վրա, մինչև հարցրի, թե ինչ է պատահել, բայց նա միայն ասաց ոչ մի բան, սրաչուկ։ Երբ տուն հասանք, տիկնիկներն իր սնդուկի մեջ դրեց։ 2 շաբաթ էլ չէր անցել, երբ մի ամբողջ տուփ ծամոն գտանք եւ շատ ուրախացանք։ Ջիմը լրիվ մոռացել էր, որ Ռադլիների տան շուրջն ամեն ինչ թունավոր էր։ Հաջորդ շաբաթ փչակը նոր բերք տվեց, խամրած մեդալ։ Ջիմ Ստիքսին ցույց տվեց եւ նա ասաց, որ ուղղագրության համար տրված մեդալ է։ Դեռ նախքան մեր լույս աշխարհ գալը Մեյքոմ գավառի դպրոցներում ուղղագրության մրցույթ էին անցկացնում եւ հաղթողներին մեդալով էին պարգեւատրում։
Ստիքսն ասաց, որ ինչ որ մեկը հավանաբար կորցրել է մեդալը։ Հարևաններից հարցուփորձ արել եք։ Ջիմն արմունկով բզեց ինձ, երբ ուզում էի ասել, թե որտեղ են գտել, եւ ինքը Ստիքսին հարցրեց. Չի հիշում, թե ով է երբևէ նման մեդալ ստացել։ Իսկ Ստիքսն էլ պատասխանեց, որ չի հիշում։ Իսկ մեր ամենամեծ մրցանակը 4 օր հետո հայտնվեց։ Այլումինե փոքրիկ դանակի հետ շղթայից կախված գրպանի չաշխատող ժամացույց։ Կարծում ես սպիտակ ոսկի է, Ջիմ։ Չգիտեմ, Ստիքսին ցույց կտամ։ Ստիքսն ասաց, որ եթե ժամացույցը նոր լիներ, դանակի եւ շղթայի հետ ամբողջը միասին հավանաբար $10 կարժենար։ Դպրոցում ես ինչ-որ մեկի հետ փոխանակել, հարցրեց Ստիքսը։ Օ, ոչ, պարոն, Ջիմը գրպանից դուրս քաշեց պապի ժամացույցը, որը Ստիքսը թույլ էր տվել գրպանում պահել շաբաթը մեկ անգամ, եթե միայն Ջիմը խնամքով վերաբերվեր։ Այն օրերին, երբ ժամացույցը Ջիմի մոտ էր, նա ասես սառույցի վրայով էր քայլում։ Ստիքսը, եթե դեմ չես, ավելի լավ է, փոխարենն այս մեկը վերցնեմ, գուցե հաջողվի աշխատեցնել։ Երբ նոր ժամացույցն ավելի շատ էր գործածել, քան պապինը, եւ այն կրելն առօրյա ծանր աշխատանք էր դարձել, Ջիմը 5 րոպեն մեկ ժամն ուղղելու կարիք այլևս չուներ։ Նա հստակ գործ էր արել։ Միայն թե մի զսպանակ եւ 2 փոքրիկ անվիկ էր ավելացել, բայց ժամացույցը միևնույն է, չաշխատեց։ Ուֆ, հառաչեց նա, երբեք էլ չի աշխատի։ Լսիր, սրաչուկ, հա? Չես կարծում, որ պետք է նամակ գրենք նրան, որ այս իրերը փչակում թողնում է մեզ համար։ Այ, իսկապես հրաշալի կլինի։ Ջիմ, համել, շնորհակալություն կհայտնենք։ Էդ ինչ եղավ։ Ջիմը փակել էր ականջներն ու գլուխն էր օրորում։ Չեմ հասկանում։ Ոչինչ չեմ հասկանում։ Ինքս էլ չգիտեմ, սրաչուկ։ Ջիմը հայացքը դեպի հյուրասենյակն ուղեց։ Լավ միտք ծագեց։ Գուցե Ստիքսին հասենք։ Չէ, կարծում եմ չարժի։ Քո փոխարեն ես կասեմ։ Չէ, հարկավոր չէ, սրաչուկ։ Սրաչուկ։ Ասա, ամբողջ երեկո նրա լեզվից այրին էր այն, ինչ պատրաստվում էր ասել ինձ։ Հանկարծ դեմքը պայծառանում էր, եւ իմ կողմն էր թեքվում, մեկ էլ նորից միտքը փոխում էր։ Դարձյալ մտքափոխ եղավ։ Չէ, ոչինչ։ Դե, արի նամակ գրենք։ Նոթատետրն ու մատիտը նրա ձեռքի մեջ խցկեցի։ Լավ, թանկագին պարոն։ Ինչ գիտես, որ տղամարդ է, գրած կգամ, որ օրիորդ Մաուդին է, վաղուց համոզված եմ, որ նա է։ Հա, օրիորդ Մաուդին ծամոն չի ծամում։ Ջիմը քմծիծաղեց, բայց ինչպես գիտես, երբեմն իսկապես հրաշալի է խոսում։ Մի անգամ ուզում էի ծամոն առաջարկել, իսկ նա շնորհակալություն հայտնելով հրաժարվեց եւ ասաց, որ ծամոնը կպչում է քիմքին եւ ինքը անբարբար է դառնում։ Գեղեցիկ է հնչում, չէ՞։ Մեղմ ձայնով ասաց Ջիմը։ Շնորհակալություն, Արարատի մարզային գրադարան։ Այո, նա կարողանում է երբեմն շատ գեղեցիկ բաներ ասել, բայց ժամացույցն ու շղթան նրան որտեղից։ Հարգելի պարոն, շարունակեց Ջիմը, մենք երախտապարտ ենք այն բոլոր իրերի համար, որ դրել եք փչակում։ Ձեզ անկեղծորեն նվիրված Ջերեմի Ստիքս Ֆինչ։ Եթե այդպես ստորագրես, գլխի չընկնի, թե ով ես Ջիմ։ Ջիմն իր լրիվ անունը ջնջեց ու գրեց Ջիմ Ֆինչ։ Տակը ես էլ ստորագրեցի Ջին Լուիս Ֆինչ, սրաչուկ։ Ջիմը նամակը ծրարի մեջ դրեց։ Հաջորդ առավոտ դպրոց գնալու ճանապարհին նա առաջ անցավ ինձնից եւ կանգ առավ ծառի մոտ։ Վերև նայելիս Ջիմը դեմքով դեպի ինձ էր շրջվել եւ տեսա, որ ամբողջովին սփռտնել էր։ Սրաչուկ, նրա մոտ վազեցի։ Ինչ որ մեկը փչակը փակել էր, սվաղել էր ցեմենտով։
Լացմի լինիր սրաչուկ, լացմի լինիր, հարկավոր չէ, մինչև դպրոց հասնելը ամբողջ ճանապարհին մրմնջում էր ականջիս։ Երբ տուն եկանք նախաճաշելու, Ջիմն արագ կուլ տվեց իր բաժինը, պատշգամբ վազեց և աստիճանավանդակի վրա կանգնեց։ Ես հետևեցի նրան։ Դեռ չի անցել, ասաց նա։ Հաջորդ օրը Ջիմը դարձյալ հսկում էր և վարձահատույց եղավ։ Բարև ձեզ, պարոն Նեյթն, ասաց նա։ Բարև Ջիմ, բարև սրաչուկ, շարունակելով քայլել, պատասխանեց պարոն Ռադլի։ Պարոն Ռադլի, ասաց Ջիմը։ Պարոն Ռադլին շրջվեց։ Պարոն Ռադլի, դուք եք այն ծառի փչակը ցեմենտել։ Այո, պատասխանեց նա։ Ես եմ փակել։ Իսկ ինչու, պարոն։ Ծառը մահանում էր։ Երբ ծառերը հիվանդանում են, հարկավոր է ցեմենտով բուժել։ Ժամանակն է, որ իմանաս, Ջիմ։ Մինչ երեկո Ջիմն այլևս այդ մասին չխոսեց։ Երբ անցնում էինք ծառի կողքով, նա ափով մտախոհ հարվածեց ցեմենտին և դարձյալ մտքերի մեջ ընկավ։ Ինչպես երևում էր, նրա տրամադրությունը հետս հետ է ավելի էր ընկնում, ուստի հեռու էի մնում նրանից։ Երեկոյան ինչպես միշտ դիմավորում էինք աշխատանքից տուն վերադարձող Սթիքսին։ Երբ արդեն մեր աստիճանավանդակին էինք հասել, Ջիմն ասաց. Սթիքս, խնդրում եմ, հապա այն ծառին նայիր։ Որ ծառին, որդիս։ Ռադլիների հողամասի անկյունում, որ ամենամոտն է դպրոցի ճանապարհին։ Տեսնում եմ, ինչ է եղել։ Այդ ծառը մահանում է։ Չէ, ինչու որդիս, բոլորովին։ Տերևներին նայիր, կանաչ են և խիտ, նույնիսկ դեղնած տեղ չկա։ Ոչ էլ նույնիսկ հիվանդ է։ Այդ ծառը նույնքան առողջ է, որքան դու, Ջիմ։ Իսկ ինչ է պատահել։ Պարոն Նեյթն Ռադլին ասաց, որ այն մահանում է։ Դե գուցե և մահանում է։ Համոզված եմ, որ պարոն Ռադլին իր ծառերն ավելի լավ գիտի, քան ես ու դու։ Սթիքսը մեզ պատշգամբում թողեց։ Ջիմը հենվեց սյուներից մեկին և սկսեց ուսերը կսմսել սյանը։ Մեջքդ քոր է գալիս, Ջիմ։ Որքան կարող էի քաղաքավարի հարցրեցի։ Չպատասխանեց։ Ներս արի, Ջիմ, ասացի։ Քիչ հետո կգամ։ Այնտեղ կանգնեց մինչև մութն ընկնելը և ես սպասեցի նրան։ Երբ երկուսով տուն մտանք, տեսա, որ լաց էր եղել, համապատասխան տեղերում նրա դեմքին արտասուքի հետք էր մնացել։ Բայց տարօրինակ էր, որ ոչինչ չէի լսել։ Անի Մալոյան, Վանաձորի ամերիկյան անկյուն։ Աթիկսը հետս հետ է տկարանում էր, արդեն 50-ին մոտ էր, երբ Ջիմն ու ես հարցրինք, թե ինչու է այդքան ծեր, պատասխանեց, որ ակտիվ կյանքն ուշ է սկսել, և գլխի ընկանք, որ դա ազդել է նրա կարողությունների և տղամարդկային հատկությունների վրա։ Մեր համադասարանցիների ծնողներից տարիքով շատ էր մեծ, և Ջիմն ու ես ծպտուն չէինք հանում, երբ մեր ընկերները պարծենում էին. «Իմ հայրը»։ Ջիմը գժվում էր ֆուտբոլի համար։ Աթիկսը երբեք այնքան հոգնած չէր, որ գնդակ խլոցի չխաղար, բայց հենց որ Ջիմն ուզում էր նրան ֆուտբոլի խաղի մեջ ներքաշել, Աթիկսն ասում էր. «Դրա համար շատ եմ ծեր, որդիս»։ Մեր հայրը կարգին գործով չէր զբաղվում, աշխատում էր գրասենյակում, ոչ թե դեղատանը, ոչ աղբատար մեքենա էր վարում գավառի համար, ոչ շերիֆ էր, ոչ ագարակ էր կառավարում և ոչ էլ ավտոսրահում էր աշխատում։ Մի խոսքով այնպիսի գործով չէր զբաղվում, որը կարող էր ամենայն հավանականությամբ հիացմունք առաջացնել։ Դա էլ հերիք չէր, նաև ակնոց էր գրում։ Ձախ աչքը գրեթե չէր տեսնում և ասում էր, որ ձախ աչքը ֆինչերին պատուհասած ժառանգական անեծք է։ Եթե երբևէ ուզում էր որևէ բան լավ տեսնել, շրջում էր գլուխն ու աջ աչքով էր նայում։ Եվ երբեք այնպիսի բան չէր անում, որ մեր համադասարանցիների հայրերն էին անում։ Որսի չէր գնում, պոկեր չէր խաղում, ձուկ չէր որսում, չէր խմում և չէր ծխում։ Նստում էր հյուրասենյակում և կարդում էր։ Սակայն նման հատկանիշների առկայությամբ նա չէր կարող այնքան աննկատ մնալ, որքան կցանկանայինք։ Այդ տարի ամբողջ դպրոցը բզում էր։ Խոսում էին, որ նա ստանձնել է Թոմ Ռոբինսոնի պաշտպանությունը, իսկ դա ոչ մի դեպքում պատիվ չի բերում։
Cecil Jacobs-ի հետ կռվելուց հետո, երբ ինքս ինձ ստիպեցի ընկրկել վախկոտի պես, լուրեր տարածվեցին, որ Սրաչուկ Ֆինչն այլևս չի կռվելու։ Հայրիկը թույլ չի տալիս, բայց դա միայն մասամբ էր ճիշտ։ Դրսում կռիվ չէի անի հանուն Աթիկսի, իսկ տունն արդեն իսկ իմ սեփական դաշտն էր։ Կկռվեի երրորդ կարգի զարմիկ զարմահուներիս հետ ու նրանց երեխաների հետ եւ քիթ բերանները կջարդեի։ Այ օրինակ Ֆրենսիս Հենքոքը սեփական փորձից գիտի, երբ Աթիկսը օդամղիչ հրացաններ նվիրեց մեզ, նրա մտքով չանցավ կրակել սովորեցնել եւ ստիպված եղանք հրաձգության նախնական գիտելիքներ հորեղբայր Ջեքից ստանալ։ Իսկ նա ասաց, որ Աթիկսին զենքն ընդհանրապես չի հետաքրքրում։ Մի օր Աթիկսը Ջիմին ասաց. «Կնախընտրեի, որ ետնաբակում թիթեղյա տուփերի վրա կրակեիր, բայց գիտեմ, ծտերի հետևից ես ընկնելու։ Եթե հաջողեցնես կապույտ ճայրին դիպչել, սպանիր ուզածիդ չափ, բայց հիշիր, Ծաղրասարյակ սպանելը մեղք է»։ Առաջին անգամ էի լսում, որ Աթիկսն ինչ-որ բան անելը մեղք համարեր, եւ օրիորդ Մաուդիին հարցրի, թե ինչու է դա մեղք։ Հայրդ իրավացի է, պատասխանեց նա։ Ծաղրասարյակն ամենաանմեղ թռչունն է։ Նա միայն երգում է եւ ուրախացնում մեզ։ Մարդկանց այգիներում ոչինչ չի կցահարում, ամբարներում բույն չի դնում, եւ արածն էլ սոսկ մեզ համար սրտագին երգելն է։ Ահա թե ինչու Ծաղրասարյակ սպանելը մեղք է։ Օրիորդ Մաուդի, մեր թաղը ծեր է, չէ՞։ Մեր թաղը կար, երբ այս քաղաքը դեռ գոյություն չուներ։ Չէ, նկատի ունեմ, որ մեր փողոցում բոլորը ծեր են։ Միակ երեխաները Ջիմն ու ես ենք։ Տիկին Դյուբոսի հարյուրը շուտով կլրանա։ Օրիորդ Ռեյչելը նույնպես ծեր է, նույն էլ դուք եւ Աթիկսը։ Չէի ասի, որ 50 տարեկանը ծեր է, թունոտ նկատեց օրիորդ Մաուդին։ Կարծեմ ինձ դեռ սայլակով չեն տանում, հայրիկիդ նույնպես։ Բայց պետք է ասեմ, որ նախախնամությունը բավականին բարի եղավ իմ հանդեպ, հրի մատնելով հնամանի դամբարանս, թե չէ այն պահպանելու համար շատ եմ մեծացել։ Այո, թերևս դու շատ ճիշտ ես, Ջին Լուիս, մեր թաղն արդեն պատկառելի տարիքի է։ Ջահելների գրեթե չես տեսնում շուրջդ, ճիշտ է։ Տեսնում եմ, բայց դպրոցում։ Նկատի ունեմ չափահաս ջահելների։ Ձեր բախտը բերել է, գիտես, քո եւ Ջիմի, առավելությունն այն է, որ ձեր հայրն արդեն տարիքն առել է։ Եթե նա 30 տարեկան լիներ, ձեր կյանքը բոլորովին այլ կլիներ։ Հաստատ, դե Աթիկսը ոչինչ չի կարող անում։ Կզարմանաս, ասաց օրիորդ Մաուդին, բայց նա դեռ այնքան կյանքով լի է։ Իսկ ինչ կարող է անել։ Դե ասենք այնպեսի անխոցելի կտակ կազմել, որ ոչ ոք չհանդգնի քիթը դրա մեջ խոթել։ Մեծ բան է էլի։ Լավ, իսկ գիտես, որ նա մեր քաղաքի ամենալավ շաշկի խաղացողն է։ Նավահանգստում, երբ դեռ նոր էինք հասակ առնում, Աթիկս Ֆինչը գետի թե աջ, թե ձախ ափերին բոլորին հաղթում էր։ Աստծո սիրուն, ինչ եք ասում, օրիորդ Մաուդի, Ջիմն ու ես անverջ հաղթում ենք նրան։ Ժամանակն է, որ հասկանաք, ախր նա թույլ է տալիս, որ հաղթեք, իսկ քեզ հայտնի է, որ նա տավիղ է նվագում։ Այդ համեստ նվաճումն ինձ ստիպեց նույնիսկ ավելի ամաչել հորս համար։ Դե լավ, ասաց նա, ինչ լավ, օրիորդ Մաուդի։ Կարեն Մանուչարյան, Վանաձորի ամերիկյան անկյուն։ Ոչինչ, երևում է չկա մի բան հանում, որի կարող ես հորովը հպարտանալ։ Ամեն մարդու ձեռքից չի գա տավիղ նվագել։ Իսկ հիմա հյուսների ոտքի տակ մի ընկիր, ավելի լավ է դու գնաս։ Լեռնավարդերից մոտ եմ գնում եւ քեզ հետևելու ժամանակ չունեմ։ Տախտակը կարող է գլխիդ ընկնել։ Մեր ետնաբակը վազեցի եւ տեսա, որ Ջիմը կրակում է թիթեղյա տուփի վրա։ Հիմար զբաղմունք, երբ 4 կողմը կապույտ ճայեր են թևածում։ Տան դիմացի բակը վերադարձա եւ մոտ 2 ժամ զբաղված էի պատշգամբի եզրին փոքրիկ ամրոց կառուցելով, որի համար օգտագործեցի անվադող, նարնջի դատարկ բեռնարկղ, լվացքի զամբյուղը, պատշգամբում եղած աթոռներն ու ԱՄՆ փոքրիկ դրոշը, որ Ջիմն Ադիբուդիի տուփի վրայից կտրել ու ինձ էր տվել։ Երբ Աթիկսը ճաշին տուն եկավ, պպսել եւ դիմացի մայթին էի նշան բռնել։ Ուր ես կրակում։ Օրիորդ Մաուդիի քամակին։ Աթիկսը շրջվեց եւ տեսավ այգու թփերի վրա կռացած իմ լայնածավալ թիրախը, գլխարկը հետ հրեց դեպի ծոծրակը եւ կտրեց անցավ փողոցը։ Մաուդի, ձայն տվեց։ Մտածեցի, որ ավելի լավ է զգուշացնեմ, քեզ լուրջ վտանգ է սպառնում։ Օրիորդ Մաուդին մեջքն ուղեց եւ ինձ նայեց։ Աթիկս, դու իսկական դժողքի սատանա ես։ Երբ Աթիկսը վերադարձավ, պատվիրեց քանդել սարքածս ամրությունը։
Այլևս չտեսնեմ, որ հրացանը որևէ մեկի վրա ուղես, ասաց նա։ Այնպես ուզեցի, որ հայրս իսկապես դժոխքի սատանա լիներ, եւ նրա մասին Քալփըրնիայից հարցուփորձ արեցի։ Պարոն Ֆինչը նա շատ բան է կարողանում անել։ Օրինակ, ինչ, հարցրի։ Քալփըրնիան ծոծրակը քորեց։ Դե, իրոք չգիտեմ, թե ինչ ասեմ, կմկմաց նա։ Ջիմը հենց դա էր շեշտում, երբ Աթիկսին հարցրեց, թե խաղալու է մեթոդիստների կողմից, իսկ Աթիկսը պատասխանեց, որ նման բաների համար արդեն շատ է ծեր եւ եթե հանկարծ փորձի, սիրտը բերանը կգա։ Մեթոդիստներն ուզում են եկեղեցուն կից հողամասը գրավից հանել եւ բապտիստներին բռնոցի ֆուտբոլի մրցամարտի էին հրավիրել։ Քաղաքի բոլոր հայրիկները կարծես մասնակցում էին խաղին, բացի Աթիկսից։ Ջիմն ասաց, որ նույնիսկ չի ուզում այդ խաղին գնալ, բայց քանի որ անկարող էր դիմադրել ցանկացած տեսակի ֆուտբոլի խաղ դիտելու ցանկությանը, Աթիկսի ու ինձ հետ մռայլադեմ կանգնել էր խաղադաշտի եզրագծի մոտ եւ հետեւում էր, թե ինչպես է Սեսլ Ջեյքոբսի հայրը մեկը մյուսի հետևից բռնում բապտիստներին։ Մի շաբաթ օր Ջիմն ու ես որոշեցինք վերցնել մեր օդամղի հրացաններն ու հետախոզության գնալ, գուցե ճագարի կամ սկյուռի հանդիպենք։ Ռադլիների տան հետևով մոտ 500 յարդ առաջ էինք գնացել, երբ նկատեցի, որ Ջիմը խետ-խետ ներքև է նայում փողոցով։ Գլուխը կողքի թեքած նայում էր աչքի տակով։ Ինչ ես տեսել։ Այնտեղ շուն կա, ասաց։ Թիմ Ջոնսոնը չէ։ Ըհը։ Թիմ Ջոնսոնի տերը պարոն Հարի Ջոնսոնն էր, մոբիլ մեկնող ավտոբուսի վարորդը, որ քաղաքի հարավային ծայրում էր ապրում։ Թիմը կարմրադարչնագույն թռչնավորսի շուն էր, Մեյքոմի սիրելին։ Այստեղ ինչ է անում։ Չգիտեմ, սրաչուկ, ավելի լավ է տուն գնանք։ Դե լավ, Ջիմ, հիմա փետրվարն է։ Մեկ է, պետք է քալին ասեմ։ Տուն վազեցինք եւ խոհանոց սլացանք։ Քալ, ձայն տվեց Ջիմը։ Կարող ես մի րոպեով փողոց դուրս գալ։ Ինչ է եղել, Ջիմ։ Պարապ չեմ, որ ամեն կանչիդ փողոց վազեմ։ Այնտեղ մի շուն կա, վիճակը ոնց որ լավ չէ։ Քալփըրնիան հոգոց հանեց։ Հիմա շանթատ կապելու ժամանակ չունեմ։ Լոգարանում թանզիվ կա, գնա վերցրու եւ ինքդ էլ կապիր։ Ջիմը գլուխը տարուբերեց։ Խեղճը հիվանդ է, քալ, ինչ որ բան է պատահել։ Իսկ ինչ է անում։ Փորձում է պոչը բռնել։ Չէ, այ էսպես է անում։ Ջիմը ոսկե ձկան պես բացուխուպ արեց բերանը, ուսերը կորացրեց եւ կուչ եկավ։ Նա այսպես է քայլում եւ իրեն լավ չի զգում։ Հեքիաթ չես պատմում, Ջիմ Ֆինչ, Քալփըրնիան սկսում էր բարկանալ։ Չէ, քալ, երդվում եմ։ Վազում է։ Չէ, ուղակի քարշ է գալիս, այնքան դանդաղ, որ չես ասի, թե շարժվում է։ Մեր տան կողմն է գալիս։ Քալփըրնիան ձեռքերը ցայեց եւ Ջիմի հետևից բակ դուրս եկավ։ Ոչ մի շուն էլ չի երևում, ասաց նա, բայց մեզ հետ Ռադլիների տան հետևն անցավ եւ նայեց Ջիմի ցույց տված ուղությամբ։ Հերվից Թիմ Ջոնսոնը հազիվ նշмарվող բիծ էր, բայց քիչ-քիչ մոտենում էր մեզ։ Քայլում էր մի կողմի վրա թեքված ու ցնցվելով, կարծես աչակողմյան թաթերը ծաղակողմյանից կարճ էին, ավազաթմբի մեջ խրված ավտոմեքենա էր հիշեցնում ինձ։ Ծռվել է մի կողմի վրա, ասաց Ջիմը։ Քալփըրնիան նայեց շփոթված, հետո մեր ուսերը ճանկեց եւ արագ տուն տարավ։ Մեր հետևից փակեց մուտքի փայտյա դուռը, հեռախոսի մոտ վազեց եւ ճչաց. Պարոն Ֆինչի գրասենյակը միացրեք։ Պարոն Ֆինչ, գոռաց նա։ Քալն է խոսում, Աստծով եմ երդվում, մեր փողոցում կատաղած շուն կա, մեր կողմն է գալիս։ Այո, պարոն, գալիս է։ Պարոն Ֆինչ, ազնիվ խոսք, ծերացած Թիմ Ջոնսոնն է, այո, պարոն։ Լսում եմ, բարի։ Կախեց հեռախոսը եւ երբ ցանկացանք ողջել, թե Աթիկսն ինչ ասաց, միայն գլուխը տարուբերեց։ Հետո դարձյալ չխչխկացրեց հեռախոսի լծակն ու ասաց. Օրիորդ Յուլամեյ, ոչ, օրիորդ, պարոն Ֆինչի հետ խոսեցի, հարկավոր չէ կրկին միացնել։ Ինձ լսեք, օրիորդ Յուլամեյ։ Կարող եք զանգել օրիորդ Ռեյչելին եւ օրիորդ Սթեֆանի Քրոֆորդին եւ մեր փողոցում ապրողներից նրանց, որ հեռախոս ունեն, եւ հայտնել, որ կատաղած շուն է գալիս։ Խնդրում եմ, օրիորդ, Քալփըրնիան լռեց, լսում էր։ Գիտեմ, որ փետրվարն է, օրիորդ Յուլամեյ, բայց կատաղած շանը հերվից եմ ճանաչում։ Արագացրեք, օրիորդ, շատ եմ խնդրում։ Քալփըրնիան շրջվեց եւ հարցրեց Ջիմին. Ռադլիները հեռախոս ունեն։ Ջիմը հեռախոսագրքի մեջ նայեց եւ ասաց, որ չունեն։ Ոչինչ, հենց հիմա ինքս կգնամ ու կզգուշացնեմ։ Նա դեպի մուտքի պատշգամբը վազեց, մենք էլ կրնկակող նրա հետևից։ Տնից դուրս չգաք, բղավեց։
Քալփրնիայի հազանգը տեղ էր հասել։ Որքան տեսում էինք մեր տնից, հարևանների մուտքի բոլոր փայտե դռները ամուր կողպված էին։ Թիմ Ջոնսոնի հետքն անգամ չէր երևում։ Տեսանք Քալփրնիային շրջազգեստի ու գոգնոցի փեշերը մինչև ծնկները քշտած դեպի Ռադլիների տուն էր վազում։ Արագ բարձրացավ մուտքի աստիճաններով եւ սկսեց դուռը թակել։ Ոչ ոք չմոտեցավ դռանը եւ նա բղավեց. «Պարոն Նեյթեն, պարոն Արթուր, զգուշացեք, դրսում կատաղած շուն կա, կատաղած շուն»։ Ճիշտ կանի ետնաբակով մտնի, ասացի ես։ Ջիմը գլուխը տարուբերեց։ Լիլիթ Փաշինյան, Վանաձորի ամերիկյան անկյուն։ Տարբերություն չկա, ասաց նա։ Քալփրնյանի զուր էր դուռը ջարդում։ Նրա ահազանգը տեղ չէր հասել, երևի ոչ ոք չէր էլ լսել։ Ինչ Քալփրնյան դեպի ետնամուտքը կսլանար, Սեֆորդն արագ մեր տան ծառուղին մտավ ցնցվելով։ Մեքենայից իջան Աթիքսն ու պարոն Հեգթեյթը։ Պարոն Հեգթեյթը Մեյքոմ գավառի շերիֆն էր։ Աթիքսի հասակին էր, բայց ավելի նիհար։ Երկարաքիթ էր, հագին մետաղյա փայլուն անցքողակներով ճտկավոր կոշիկ էր, նեղ փողկերով տաբատը մեջը խրած եւ փայտահատի բաճկոն։ Գոտու երկայնքով փամփշտակալն էր կախնկած, ուսից ծանր հրացանը։ Երբ նա եւ Աթիքսն արդեն մոտեցել էին պատշգամբին, Ջիմը բացեց դուռը։ «Դուրս չգաս, որդիս», ասաց Աթիքսը։ «Շունը որտեղ է, Քալ»։ «Երևի արդեն մոտերքում է», փողոցով ներքև ցույց տալով ասաց Քալփրնյան։ «Արագ չի վազում, չէ՞, հարցրեց պարոն Թեյթը։ «Ոչ, պարոն, ջղածիկ վիճակում է, պարոն Հեգ»։ «Ընդառաջ չգնանք, Հեգ», հարցրեց Աթիքսը։ «Ավելի լավ է սպասենք, պարոն Ֆինչ։ Դրանք սովորաբար ուղիղ գծով են գնում, բայց ով է գլուխ հանում։ Գուցե փողոցի ոլորանում թեքվի։ Հուսանք, որ այդպես կվարվի, թե չէ ուղիղ Ռադլիների ետնաբակում կհայտնվի։ Մի քիչ սպասենք»։ «Չեմ կարծում, որ Ռադլիների բակը կմտնի», ասաց Աթիքսը։ «Ցանկապատը թույլ չի տա, ավելի շուտ ճանապարհով կգնա։ Նախկինում կարծում էի, որ կատաղած շների բերանը փրփրում է, սկսում են շատ արագ վազել, մարդկանց վրա ցատկել ու կոկորդներից բռնել, եւ դա լինում է օգոստոսին։ Եթե Թիմ Ջոնսոնը նման բան ասեր, ավելի քիչ կվախենայի։ Ամայացած սպասումով համակված փողոցից ահավոր բան չկա։ Ծառերը հանդարտ էին, ծաղրասայրակները լուռ։ Օրորդ Մաուդիի տան աշխատող հյուսները չքացել էին։ Լսեցի, թե ինչպես պարոն Թեյթը վեր քաշեց քիթն ու սրբեց աղմուկով, եւ տեսա, որ հրացանը թևին առավ։ Հետո օրիորդ Ստեֆանի Քրոֆորդի դեմքը տեսա նրա տան մուտքի դռան ապակյա պատուհանի մեջ շրջանակված։ Օրիորդ Մաուդին մոտեցավ եւ կանգնեց նրա կողքը։ Աթիքսը ոտն աթոռի կողափայտին դրեց եւ սկսեց դանդաղ շփել ազդերը։ Ահա եւ նա։ Թիմ Ջոնսոնը երևաց տեսադաշտում, օրորվելով քայլում էր Որորանի ներսի եզրով, Ռադլիների տանը զուգահեռ։ Հապանային շշնջաց Ջիմը։ Պարոն Հեքն ասաց, որ ուղիղ գծով են գնում, բայց տես նույնիսկ ճանապարհի վրա չի կարողանում մնալ։ Ոնց որ գժված լինի, ասացի ես։ Ինչ էլ որ դիմացը դուրս գա, չի նայի, վրա կտա։ Պարոն Թեյթը ձեռքը ճակատին դրեց եւ առաջ թեքվեց։ Ճիշտ որ կատաղած է, պարոն Ֆինչ։ Թիմ Ջոնսոնը կրյայի քայլերով էր շարժվում, բայց չոր տերևները չէր խառնշտում կամ հոտոտում։ Կարծես մի ուղղություն էր բռնել եւ առաջ էր մղվում աներևույթ ուժի թելադրանքով, որը նրան դեպի մեզ էր քշում։ Աներես ճանճերին քշող ձիու պես ցնցվում էր ու թափ էր տալիս իրեն, բացում փակում էր երախը եւ քարշ էր գալիս մի կողմի վրա, բայց եւ այնպես քայլ առ քայլ դեպի մեզ էր ձգվում։ Տեղ է փնտրում, որ շունչը փչի, ասաց Ջիմը։ Պարոն Թեյթը մեր կողմը շրջվեց։ Դեռ վաղ է, որ սատկի, Ջիմ, նույնիսկ չի սկսել խրխրացնել։ Թիմ Ջոնսոնը Ռադլիների տան դիմացի նեղ փողոցը հասավ եւ այնինչ մնացել էր թշվառ գիտակցությունից, նրան ստիպեց կանգ առնել եւ կարծես ծանր ու թեթև անել, թե հիմա որ ճանապարհը բռնի։ Մի քանի անվստահ քայլ էլ արեց եւ ցցվեց Ռադլիների դարպասի դիմաց։ Հետո փորձեց շրջվել, բայց դժվարացավ։ Աթիքսն ասաց. Իսկը խփելու տեղն է, Հեգ, կրակիր, քանի դեռ անկյունի փողոցը չի թեքվել, Աստված գիտի, թե այնտեղով դուրս կգա նրա դիմաց։ Ներս մտիր, Քալ։ Քալփրնյան բացեց ապակեպատ դուռը, ներս մտավ եւ սողնակը քաշեց։ Հետո կրկին հետ տարավ սողնակն ու միայն կեռը գցեց։
Նա փորձում էր իր մարմնով Ջիմի ու իմ տեսադաշտը փակել, բայց մենք նայում էինք նրա թևերի տակով։ Դուք կրակեք, պարոն Ֆինչ։ Պարոն Թեյթը հրացանը Աթիքսին մեկնեց, քիչ էր մնում ես ու Ջիմն ուշաթափվեինք։ Ժամանակ մի կորցրուհեք, ասաց Աթիքսը, կրակիր։ Ախր վրիպել չի կարելի, պարոն Ֆինչ։ Աթիքսը կատաղած թափտվեց գլուխը։ Ինչ ես կանգնել, հեկ, մինչև իրիկուն քեզ չի սպասելու։ Աստծո սիրուն, պարոն Ֆինչ, հապա նայեք, թե որտեղ է կանգնած։ Եթե վրիպեմ, գնդակն ուղիղ Ռադլիների տուն կմտնի։ Ձեզպես անվրեպ չեմ կրակում, լավ գիտեք։ Բայց 30 տարի ձեռքս հրացան չեմ առել։ Պարոն Թեյթը գրեթե ուժով հրացանը Աթիքսի ձեռքը խցկեց։ Շատ ավելի հանգիստ կլինեմ, եթե դուք կրակեք, ասաց նա։ Ասես մշուշի մեջ Ջիմն ու ես նայում էինք, թե ինչպես մեր հայրը վերցրեց հրացանն ու դեպի փողոցի կենտրոնը շարժվեց։ Արագ էր քայլում, բայց ինձ թվաց, որ ջրասուզակի պես է առաջ գնում, ժամանակը սրտխառնոցի պես սողում էր դանդաղ։ Երբ Աթիքսը ձեռքն ագնոցին տարավ, Քալփրնյան ձեռնափերը սեղմեց այտերին ու շշնջաց, ողորմած Տեր, դու նրան օգնական։ Աթիքսն ակնոցը դեպի ճակատը հրեց, բայց այն կրկին ցած սահեց և նա վերցրեց ու մի կողմ շպրտեց։ Լռության մեջ կոտրվող ապակու ձայնը հասավ ականջիս։ Աթիքսը տրորեց աչքերն ու շփեց կզակը, և տեսանք, որ արագ թարթում էր կոպերը։ Ռադլիների տան դարպասի դիմաց Թիմ Ջոնսոնն իմի էր բերում գիտակցության վերջին մնացորդները։ Ի վերջո շրջեց մարմինն ու շարունակեց սկզբնական երթուղին, մեր փողոցով դեպի վեր։ Երկու քայլ արեց, ապա կանգ առավ և բարձրացրեց գլուխը։ Տեսանք, որ նրա մարմինն ուղղակի փայտացել էր։ Զգույշ, գրեթե միաժամանակվա շարժումներով Աթիքսի մատը քաշեց ձգանը, երբ նա ուսին առավ հրացանը։ Հրացանը ճայթեց։ Թիմ Ջոնսոնն օդ բարձրացավ, շրմփաց գետնին և գունդուկծիկ մնաց մայթի վրա որպես ճերմակ դարձնավուն բլրակ, այդպես էլ գլխի չընկնելով, թե ինչ էր դիպել իրեն։ Պարոն Թեյթը դուրս թռավ պատշգամբից և դեպի Ռադլիների տունը վազեց։ Նա կանգ առավ շան մոտ, պպզեց, ապա շրջվեց և մատով ճակատը տմբտմբացրեց ձախ աչքի վերևում։ Մի քիչ աջ եք վերցրել, պարոն Ֆինչ, ձայնեց նա։ Միշտ եմ այդպես արել, պատասխանեց Աթիքսը։ Եթե տարբերակ լիներ, որ սորդական հրացան կնախընտրեի։ Նա կռացավ և վերցրեց ակնոցը, կրունկով ճզմեց ապակու փշուրները, ապա պարոն Թեյթին մոտեցավ և նայեց ցած դեպի Թիմ Ջոնսոնը։ Հերթով բացվեցին մուտքի դռները և փողոցը դանդաղորեն կրկին կյանք առավ։ Օրիորդ Մաուդին և օրիորդ Ստեֆանի Քրոֆորդը ցած իջան աստիճաններով։ Ջիմն ապշահար մեղվել էր տեղում։ Կսմթեցի նրան, որ ուշքի գա և շարժվի տեղից, բայց Աթիքսը նկատեց, որ ուզում ենք իրենց մոտենալ և գոռաց. տեղից չշարժվեք։ Երբ պարոն Թեյթն ու Աթիքսը մեր բակ վերադարձան, պարոն Թեյթը ժպտում էր։ Մարիամ Վարոսյան, Վանաձորի ամերիկյան անկյուն։ Բարև ձեզ։ Զիբոյին կկարգադրեմ, որ գա և տանի, ասաց նա, իսկ դուք լավ էլ հիշում եք, ասում են, մոռանալն անհնար է։ Աթիքսը լուռ էր։ Աթիքս, ասաց Ջիմը, ինչ։ Ոչինչ։ Տեսա քեզ, անվրեպ Ֆինչ։ Աթիքսը կտրուկ շրջվեց և ուղիղ օրիորդ Մաուդի դիմաց հայտնվեց։ Նրանք լուռ իրար նայեցին, և Աթիքսը շերիֆի մեքենան նստեց։ Այստեղ արի, ասաց Ջիմին։ Շանը չմոտենաք, հասկացար, մոտ չգնաք, սատկած վիճակում նույնքան վտանգավոր է, որքան երբ դեռ ողջ էր։ Լսում եմ, պարոն, ասաց Ջիմը։ Աթիքս, ասա որդիս, ոչինչ։ Քեզ ինչ եղավ, այ տղա, լեզուդ կուլ տվեցիր, Ջիմի վրա քմծիծաղելով ասաց պարոն Թեյթը։ Չգիտեիր, որ հայրդ։ Վերջ տվեք հեկ, միջամտեց Աթիքսը, արդեն պետք է քաղաք վերադառնանք։ Երբ նրանք հեռացան, Ջիմն ու ես մոտեցանք օրիորդ Ստեֆանիի տան մուտքի աստիճաններին։ Սպասում էինք Զիբոյին, որ ժամանելու էր աղբահավաք բեռնատարով։ Ջիմը նստել էր շլմորած և օրիորդ Ստեֆանին ասաց. Այ քեզ բան, ում մտքով կանցներ, կատաղած շուն, այն էլ փետրվարին, գուցե կատաղած չէր, պարզապես խելքն էր թռցրել։ Բոլորովին չէի ցանկանա Հարի Ջոնսոնի դեմքը տեսնել, երբ կվերադառնա Մոբլի երթուղուց և կիմանա, որ Աթիքս Ֆինչը սպանել է իր շանը։ Գրաս կգամ, պարզապես ինչ որտեղից դրա վրա լվեր էին քաշվել։
Օրիորդ Մաուդին ասաց, որ օրիորդ Ստեֆանին ուրիշ երգ կերքեր, եթե Թիմ Ջոնսոնը դեռևս քայլեր մեր փողոցով, եւ որ այդ ամենը բավական շուտ կիմացվի, քանի որ նրա գլուխը Մոնտգոմերի են ուղարկելու։ Վերջապես Ջիմի լեզուն սկսեց դանդաղ բացվել։ Տեսար նրան, սրաչուկ, տեսար, թե ոնց էր հանգիստ կանգնել, տեսար, թե ինչ թեթև էր բռնել, հրացանն էլ ոնց որ մարմնի մասը լիներ, եւ ինչ արագ կրակեց, ոնց որ ես 10 րոպե նշան եմ բռնում, որ կարողանամ գոնե մի բանի դիպչել։ Օրիորդ Մաուդին չարախնդաց։ Դե, օրիորդ Ջին Լուիս, ասաց նա, դարձյալ կարծում ես, որ հայրիկից ձեռքից ոչինչ չի գալիս, էլի ամաչում ես նրա պատճառով։ Չէ, ասացի գլուխս կախ։ Այն օրը մոռացա քեզ ասել, որ բացի տավիղ նվագելուց, Աթիկս Ֆինչը ժամանակին Մեքոմ գավառի ամենաանվրեպ հրաձիգն էր։ Անվրեպ, արձագանքեց Ջիմը։ Ճիշտ այդպես, Ջիմ Ֆինչ, գուշակում եմ, որ հիմա արդեն ուրիշ երգ կերքես, եւ ամենակարևորը, չգիտեիք, որ ջահել տարիքում ձեր հոր մականունը անվրեպ Ֆինչ էր։ Այն ժամանակ նավահանգստում, երբ պատահում էր, որ 15 կրակոցով միայն 14 աղավնի էր խփում, դժգոհում էր, թե փամփուշտներն իզուր փչացրեց։ Այդ մասին երբեք ոչինչ չի ասել, մրթմրթաց Ջիմը։ Երբեք ոչինչ չի ասել, հա։ Չի ասել, օրիորդ։ Զարմանում եմ, ինչու հիմա, երբ որսի չի գնում։ Ինչու հիմա երբեք որսի չի գնում, ասացի ես։ Թերևս կարողանամ բացատրել, ասաց օրիորդ Մաուդին։ Ինչ-ինչ, բայց ձեր հայրը բարի եւ ազնիվ սիրտ ունի։ Տիպիկությունը աստվածատուր շնորհ է, տաղանդ։ Այո, բայց պետք է ջանք թափես, որ կատարելագործես, եւ հրաձգությունը տարբերվում է դաշնամուր նվագելուց կամ այլ բաներից։ Կարծում եմ, որ գուցե նա զենքը վայր դրեց այն ժամանակ, երբ հասկացավ, որ Աստված իրեն անարդարացիորեն առավելություն է տվել մյուս կենդանի արարածների մեծ մասի նկատմամբ։ Գուշակում եմ, որ նա որոշել է կրակել միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, իսկ այսօր հենց այդ դեպքն էր։ Եվ կարծես հպարտ է դրանով, ասացի ես։ Ողջամիտ մարդիկ սեփական տաղանդով չեն հպարտանում, ասաց օրիորդ Մաուդին։ Հետո տեսանք, որ Զիբոն մոտեցավ մեքենայով։ Աղբահավաք բեռնատարի ետնամասից հանեց եղանն ու Թիմ Ջոնսոնին զգուշությամբ բարձրացնելով մեքենայի թափքի մեջ նետեց, ապա նրա անկած տեղում եւ դրա շուրջը մեծ տարայից ինչ-որ հեղուկ լցրեց։ Որոշ ժամանակ այստեղին ոչ ոք չմոտենա, ասաց բարձր ձայնով։ Երբ տուն վերադարձանք, Ջիմին ասացի, որ երկուշաբթի օրը դպրոցում իսկապես պատմելու բան կունենանք։ Ջիմն անմիջապես իմ կողմը շրջվեց։ Մտքովդ չանցնի պատմել, սրաչուկ, ասաց նա։ Ինչ։ Հաստատ պատմելու եմ, ուրիշում հայրն է Մեքոմ գավառի ամենաանվրեպ հրաձիգը։ Իսկ իմ կարծիքով, ասաց Ջիմը, եթե ցանկանար, որ այդ մասին իմանայինք, ինքը կպատմեր, եւ եթե հպարտանար դրանով, ուրեմն կասեր մեզ։ Գուցե պարզապես մտքից թռել է, ասացի։ Չէ, սրաչուկ, սա այնպիսի բան է, որ դու չես հասկանա։ Աթիկս նիրոք տարիքն առել է, բայց ինձ համար հոգ չէ, եթե նա չկարողանա ինչ-որ բան անել։ Ինձ համար բոլորովին հոգ չէ, եթե նրա ձեռքից ընդհանրապես ոչինչ չգա։ Ջիմը կռացավ, քար վերցրեց եւ հրճվանքով դեպի ավտոհավաքատեղին շպրտեց։ Ապա քարի հետևից վազելով գոռաց ուսի վրայով. Աթիկսը ջենթլմեն է, իսկ ինձպես։ Տաթև Ջիլավյան, Դայանա Ամիրխանյան, Վանաձորի ամերիկյան անկյուն, Ոչ եմ լսում։
Սպասում ենք Դայանա Ամիրխանյանի Վանաձորի ամերիկյան անկյունից։ Բայց այսօր շաբաթ է, տիկին Դյուբոս, ասաց Ջիմը։ Թեկուզ շաբաթ, մշուշոց պատասխանեց նա։ Հետաքրքիր է, ձեր հայրը գիտի, թե հիմա որտեղ եք։ Տիկին Դյուբոս, մենք մենակ էինք քաղաք գնում դեռ այն ժամանակ, երբ այսքան էինք։ Ջիմը ձեռքի ափով մայթից երկու ոտնաչափ բարձր ցույց տվեց։ Ստեր դուրս չտակ, ճչաց նա։ Ջերեմի Ֆինջ Մաութի արթինքսն ինձ ասել է, որ այս առավոտ մշակախաղողի ցայսյուններն է կոտրել, գանգատվելու է հորդ, և այն ժամանակ կափսոսաս, որ լույս աշխարհ ես եկել։ Իմ անունը Դյուբոս չլինի, եթե մինչև շաբաթվա վերջ քեզ ուղիղ տուն չուղարկեմ։ Ջիմը, որ անցյալ ամռանից հետո օրիորդ Մաուդի մշակախաղողի ցայսյունները չէր մոտեցել, և գիտեր, եթե նույնիսկ մոտենար, օրիորդ Մաուդին աթինքսը ոչինչ չէր ասի։ Ընդհանրապես ժխտեց նրա ասածը։ Ինձ չհակաճառես, ձայնը գլուխը գցեց տիկին Դյուբոզը։ Ապա ճչաց մատն իր ուղեց։ Դու ինչու ես կողմնաբիզես կամբոնիզոնով։ Պարտավոր ես շրջազգես և սեղն իրան հագնել, երիտասարդ լելի։ Եթե մեկն ու մեկը քո շարժուձևը չփոխի, ամբողջ կյանքում սեղան է սպասարկելու։ Ֆինչերի դուստրը սեղան է սպասարկում, օքեյ, սրճարանում, հա։ Սարսափից քարացել էի, օքեյ, սրճարանը մութ հաստատություն էր քաղաքի հրապարակի հյուսիսային կողմում, նա փորձեց ճանկել Ջիմի թևը, բայց Ջիմը հասցրեց հետ քաշել։ Վերջ, սրաչուկ, շշնջաց նա։ Դրա վրա ուշադրություն մի դարձրու, պարզապես գլուխդ բարձր պահիր և ջենթլմեն եղիր։ Բայց տիկին Դյուբոզը մեզնից ձեռք չէր քաշում։ Հերիք չէ, որ ֆինչերից մեկը սեղան է սպասարկում, մյուսն էլ դատարանում նեգրերին է պաշտպանում։ Ջիմը սառեց տեղում։ Տիկին Դյուբոզը մեր ամենացավոտ տեղին էր դիպել և լավ գիտեր դա։ Դե, իհարկե, ահա թե ուր հասանք, Ֆինչը դեմ է գնում ընտանեկան սովորություններին։ Լսեք, թե ինչ կասեմ, նա ձեռքը բերանին տարավ, իսկ երբ հեռացրեց արծաթափայլ փսլինքը ձգվեց ծորած ձեռքից։ Ձեր հայրը ոչնչով լավը չէ նեգրերից և ամեն տեսակ տականքներից, որ ծառայում է։ Ջիմը կաս-կարմիր կտրեց։ Նրա թևքից քաշեցի, իսկ մեր հետևից մայթով մեկ հորդորում էր ընտանիքի բարոյական այլասերման հանդեպ թշնամանքը, որի գլխավոր նախադրյալն այն էր, որ Ֆինչերի կեսն այսպես թե այնպես գժոնոցում է, բայց եթե մեր մայրը ոչ լիներ, մենք այս իրավիճակում չէինք հայտնվի։ Չգիտեմ, թե ինչն էր ամենից շատ զայրացրել Ջիմին, բայց ես սրտնեղել էի մեր ընտանիքի հոգեկան առողջության մասին, տիկին Դյուբոզի գնահատականից։ Արդեն գրեթե վարժվել էի Ատրիքսի հասցեին վիրավորանքներ լսելու, բայց առաջին անգամ էի չափահասման բան լսում։ Եթե Ատրիքսի մասին ակնարկները չլինեին, տիկին Դյուբոզի հարձակումները սովորական, դատարկ բան էին լինելու։ Օդն էր բուրում, ստվերում զով էր, բայց արեգակը ջերմացնում էր, իսկ դա նշանակում էր, որ լավ ժամանակներ են մոտենում։ Չէր լինի դպրոցը և կլիներ դիլը։ Ջիմը գնեց իր շոգեքարշը, և Էլմորի խանութ գնացինք, իր դատարկցավալի հետևից։ Ջիմի սեփական ձեռքերում առանձնակի հաճույք չէր պատճառել նրան, քանի որ գրպանն էր խոթեր և լուռ ու մունջ դեպի տուն էր քայլում իմ կողքից։
Ճանապարհին քիչ մնաց փայտիկով պարոն Լինգդեյզին դիպչեի, երբ վերև նետեցի եւ չկարողացա բռնել։ Իսկ նա ասաց. պետք է զգույշ լինես, սրաչուկ։ Եվ երբ տիկին Յուբոզի տանը մոտեցանք, փայտիկս այնքան էի ցեխի մեջ գցել ու հանել, որ ամբողջովին սևացել էր։ Իսկ նա պատշգամբում չէր։ Տարիներ անց մեր տնտմեր ինձ հարց էի տալիս, թե ինչը Ջիմին ստիպեց անտեսել ուղղակի ջենթլմեն եղիր որդիսը եւ արհամարել ինքնագիտակից անմեղության փուլը, որի սահմաններից դեռ նոր էր ոտքը ներս դրել։ Ջիմը հավանաբար ինձ հավասար տանջվել էր հիմար խոսակցությունների պատճառով, որ սկիզբ էին արել Աթրիքսի կողմից նեգրերին պաշտպանելուց, բայց ինձ համար ակնհայտ էր, որ նա պահպանում էր սառնասրտությունը, քանզի իբնե հանգիստաբարո էր եւ դժվար բռնկվող։ Իսկ այդ օրերին կատարվածի պատճառը իմ կարծիքով միայն այն էր, որ Ջիմը պարզապես մի պահ կորցրել էր ինքնատիրապետումն ու ափերից դուրս էր եկել։ Այն ինչ արեց Ջիմը, ես նույնպես կանեի, եթե չլիներ Աթրիքսի արգելքը, որն իմ ենթադրությամբ ներառում էր նաև զզվելի պառավների հետ չկռվելը, չխոսելը։ Նոր էինք նրա դրանը մոտեցել, երբ Ջիմը խլեց դարսնափայտիկս եւ ուժգին թափահարելով վազքով բարձրացավ նրա աստիճաններով, եւ տիկին Դյուբոզի բակը ներխուժեց մոռանալով Աթրիքսի բոլոր ասածները, մոռանալով, որ այդ պառավը շալերի տակ թաքցրած ատրճանակ ուներ, մոռանալով, որ եթե նույնիսկ տիկին Դյուբոզը վրիպեր նրա աղախինը, Ջեսին, հավանաբար չէր վրիպի։ Նա սթափվեց, երբ արդեն թրծրել էր տիկին Դյուբոզի կամիլներին բոլոր թփերի գագաթները, իսկ գետինը կանաչ կոկոմներով եւ տերևներով էր ծածկվել։ Ապա դարսափայտիկը սթափով ծնկին իջեցրեց, երկու մասի բաժանեց եւ մի կողմ նետեց։ Այդ ժամանակ արդեն սկսել էի ծղրտալ, եւ Ջիմը քաշեց մազերիցս ու ասաց, որ ոչ մի բանից չի վախենում, եւ եթե կրկին արիք լինի, դարձյալ նույնը կանի, եւ եթե ձայնս չկտրեմ, հատ կպոկի մազերս։ Չլրեցի, եւ նա հարվածեց ինձ։ Հավասարակշռությունս կորցրի, եւ բերանքսի վայր գետնին տապալվեցի։ Ջիմը կոպտորեն ոտքի հանեց ինձ, բայց երևում էր, որ փոշմանել էր։ Իրար ասելու բան չունեինք։ Նախընտրեցինք այդ 2 օրը տուն վերադառնալիս Աթրիքսին չդիմավորել։ Այնքան թաքնվեցինք խոհանոցում, մինչև Քաումփրիան ոտնեց այստեղից։ Ինչ որ կախարդանքով Բալրիան կարծես գլխի էր ընկել, թե ինչ է կատարվում։ Մարդկանց ամոքելու բավարար ունակություն չուներ, բայց եւ այնպես Ջիմին կարգով տակ բովետ տվեց, որը Ջիմը կիսեց ինձ հետ։ Բամբակի համ ուներ։ Հյուրասենյակ գնացինք։ Ձերքս առավ ֆուտբոլային հանդեսը։ Դիքսի Փաուլ նկարը գտա։ Ջիմին ցույց տվեցի եւ ասացի. նման է քեզ։ Նրան ասելու ավելի հարմար բան չկարողացա հորինել, բայց դա էլ չօգնեց։ Ուզը դուրս գցած նստել էր ճոճաթորի մեջ, պատուհանի դիմաց եւ հոնքերը կիտած սպասում էր։ Օրը մթնում էր։ Երկրաբանական 2 դարաշրջան անցավ եւ լսեցինք, թե ինչպես է Աթրիքսի կոշիկները ճանկռում ոտքի սանդուղքները։ Ապակյա դուրը շրխկաց, հետո դադար եղավ։ Աթրիքսը նախասրահում էր, կախիչի մոտ, եւ լսեցինք, որ ձայն տվեց Ջին, կարծես ձմռանքամին ոռնաց։ Աթրիքսը վարեց հյուրասենյակի առաստաղի լույսը եւ մեզ գտավ սառած, անշարժացած։ Մի ձեռքում իմ դարսնափայտիկն էր, որի աղտոտված դեղին ծոփքը քարշ էր գալիս գորգի վրա։ Առաջ պարզվեց մյուս ձեռը, որի մեջ կամելայի փարթամ կոկոմներն էին։ Ջին, ասաց նա, դու ես արել։ Այո, պարոն։ Եվ ինչու արեցիր։ Ջիմը պատասխանեց հանդարտ ու կամաց։ Նա ասաց, որ դու պաշտպանում ես նեգրերին եւ տականքներին։ Ուրեմն արեցիր, որովհետև նա այդպիսի բան ասաց։ Ջիմի շրթունքները շարժվեցին, բայց նրա արտաբերած այո պարոնը չլսվեց։ Հասմիկ Մուկուչյան, Վանաձորի ամերիկյան անկյուն։ Որդիս,
Չեմ կասկածում, որ իմ պատճառով ընկերներից հոգին հանում են, որովհետև նեգրերին եմ պաշտպանում, ինչպես դու ես ասում, բայց աններելի է այդ կերպ վարվել հիվանդ, ձեր կնոջ հետ։ Ամենայն լրջությամբ խորհուրդ եմ տալիս գնալ եւ խոսել տիկին Դյուբոզի հետ, ասաց Աթիքսը, եւ անմիջապես տուն կվերադառնաս։ Ջիմը տեղից չշարժվեց։ Ասացի գնա, Ջիմի հետևից դեպի հյուրասենյակը քայլեցի։ Հետ արի, Աթիքսն ասաց, հետ դարձա։ Աթիքսը ձեռն առավ մոբիլ պրեսը եւ նստեց Ջիմի ազատ ջոջաթոռին։ Կյանքովս եմ երդվում, որ ոչ մի կերպ չէի հասկանում, թե նա ինչպես էր կարողանում սառնասրտորեն նստել եւ լրագիր կարդալ, եւ գերազանց հնարավորություն է ստեղծվել, որպիսի նրա միակ որդուն գնդակահարեին կոնֆեդերացիայի բանակի մնացած մասունքով։ Իհարկե, Ջիմը երբեմն ինձ էլ էր այն աստիճանի հասցնում, որ կարող էի սպանել նրան, բայց հենց որ մտքովս նման բան էր անցնում, հիշում էի, որ նրանից բացի ուրիշ ոչ ոք չունեմ։ Աթիքսը կարծես այդ ամենը չէր հասկանում, իսկ եթե հասկանում էր, ուրեմն նրա համար միևնույն էր։ Այդ պատճառով ատեցի նրան, բայց երբ փորձանքի մեջ ես, հեշտությամբ ես ուրասպար լինում, եւ շուտով կուչ եկա նրա գոգին, եւ նա գրկեց ինձ։ Դու արդեն այնքան մեծ ես, որ քեզ օրորելու կարիք չկա, ասաց նա։ Քեզ համար մեկ է, թե նրա հետ ինչ կկատարվի, ասացի։ Նրա գնդակի բերանն ուղարկեցիր, բայց ինչ էր արել, ընդամենը քեզ էր պաշտպանել։ Աթիքսը գլուխը իր կզակի տակ առավ։ Շատ շուտ սկսեցիր անհանգստանալ, ասաց նա։ Երբեք չէի պատկերացնի, որ այդ հարցում հենց Ջիմն է գլուխը կորցնելու։ Կարծում էի, որ դու ես գլխացավանքի մեջ գցելու ինձ։ Իհարկե ես ասացի, որ չեմ հասկանում, թե ինչու հենց մենք պետք է գլուխներս չկորցնենք, եւ որ դպրոցում ում էլ ճանաչում են, նրանցից ոչ մեկը պարտավոր չէ գլուխը միշտ սառը պահել։ Սրաչուկ, ասաց Աթիքսը, շուտով, երբ ամառ լինի, ավելի վատ բաների պատճառով ես գլուխդ սառը պահելու։ Եվ գիտեմ, որ քո եւ Ջիմի համար շատ ծանր է, բայց երբեմն պարտավոր ենք հավաքել մեր բոլոր ուժերը եւ թե ինչպես ենք մեզ դրսեւորում դժվարին պահերին, մի խոսքով, ահա թե ինչ կասեմ։ Երբ դու եւ Ջիմը մեծանաք, գուցե այս ամենը սրտացավությամբ մտաբերեք կամ այնպիսի զգացում ունենաք, որ ձեզ հուսախաբ չեմ արել։ Դատական այս գործը Թոմ Ռոբինսոնի մարդկային խղճի բուն էությունն է։ Եթե չփորձեմ օգնել այդ մարդուն, էլ ինչպես եկեղեցի մտնեմ եւ Տիրոջը երկրպագեմ։ Աթիքս, դու երևի սխալ ես։ Ինչպես թե։ Դե գրեթե բոլորը կարծում են, որ իրենք ճիշտ են, իսկ դու սխալ։ Հարկավ նրանք իրավունք ունեն այդպես մտածելու, նաեւ իրավունք ունեն, որ իրենից կարծիքը լիովին հարգվի, ասաց Աթիքսը։ Սակայն որպեսզի կարողանամ հաշտ ապրել մարդկանց հետ, նախ եւ առաջ հաշտ պետք է լինեմ ինքս ինձ հետ։ Եվ միակ բանը, որ չի համարկեպվում մեծամասնության օրենքի հետ, մարդու խիղճն է։ Երբ Ջիմը վերադարձավ, դեռ նստած է Աթիքսի գոգին։ Դե ինչ, որդիս, ասաց Աթիքսը։ Ինձ իջեցրեց գրկից եւ ես սկսեցի աչքի տակով Ջիմին զննել։ Կարծես ամեն բան տեղում էր, միայն հայացքն էր տարօրինակ։ Տիկին Դյուբոզը հավանաբար լուծողական էր խմեցրել։ Բակը կարգի բերեցի եւ ներողություն խնդրեցի։ Չնայած չեմ զղջում եւ ասացի, որ ամեն շաբաթ օր կգնամ ու կխնամեմ, որպեսզի կրկին աճեմ։ Կարիք չկար ներողություն խնդրելու, եթե իրականում չես զղջում, ասաց Աթիքսը։ Ջիմ, ախր նա ծեր է եւ վատառողջ կին է, եւ միշտ չէ, որ կարող է պատասխանատու լինել իր արածների եւ արասածների համար։ Իհարկե, կնախընտրեի, որ այդ ամենն ինձ ասեր եւ ոչ թե ձեզ, բայց միշտ չէ, որ ամեն բան մեր ուզածով է լինում։
Ջիմի ուշքի միտքը կարծես գորգի վրայի վարդն էր։ Ստիքս, ասաց նա, ուզում է, որ կարդամ իր համար։ Կարդաս նրա համար։ Այո, պարոն, ուզում է, որ ամեն օր դասերից հետո, նաև շաբաթ օրերին իր մոտ գնամ եւ 2 ժամ բարձրաձայն կարդամ։ Պարտավոր եմ, Ստիքս։ Անշուշտ, բայց ուզում է, որ 1 ամիս շարունակ դրանով զբաղվեմ։ Ուրեմն 1 ամիս շարունակ հենց դրանով էլ կզբաղվես։ Ջիմը ոտքի բթամատը նրբորեն դրեց ուղիղ վարդի կենտրոնում եւ ամուր սեղմեց։ Ի վերջո ասաց. Ստիքս, դրսից դեռ ոչինչ, բայց տան ներսում խավար է եւ սարսափելի։ Ստվերներ են, առաստաղի վրա էլ։ Ստիքսը մռայլ ժպտաց։ Իսկը քո երևակայության համար է։ Ուղղակի ձևացրու իբր Ռադլինների տանն ես։ Հաջորդ 2 շաբթի առավոտյան Ջիմն ու ես բարձրացանք տիկին Դյուբոզի տանկ կտրուկ թեք աստիճաններով եւ անցանք բաց միջանցքով։ Ջիմը, որ զինված էր Այվենհոյի հատորով եւ լի էր վերինիմացությամբ, թակեց ցախից երկրորդ դուռը։ Տիկին Դյուբոզ, ձայն տվեց նա։ Ջեսին բացեց մուտքի փայտյա դուռը եւ հետ տարավ ապակեպատ դռան սողնակը։ Դուք եք Ջիմ Ֆինչ, ասաց նա։ Ձեր քրոջն եք բերել, բայց չգիտեմ, երկուսին էլ ներս թող Ջեսի, լսվեց տիկին Դյուբոզի ձայնը։ Ջեսին ներս ուղեկցեց մեզ եւ խոհանոց գնաց։ Երբ ոտքներս շեմքից ներս դրեցինք, քթներիս սարսափելի ծանր հոտ դիպավ, խեղտուկ հոտ, որ բազմիցս առել էի խոնավությունից բորբոսնած գորշ տներում, որտեղ նավթի ճրակ են վառում, ջուրը շերեփով են վերցնում եւ քնում են չճերմակեցրած տանը գործած սավանների վրա։ Այդ հոտը ինձ միշտ ստիպում էր վախենալ զգոն եւ աչալուրջ լինել։ Սենյակի անկյունում մետաղյա մահճակալ էր դրված, որի վրա պառկած էր տիկին Դյուբոզը։ Տարակուսում էի, Ջիմի գործողություններն էին նրան անկողնում կամել եւ մի պահ նույնիսկ խղճացի նրան։ Պառկել էր վերմակների կույտի տակ եւ գրեթե բարեկամաբար էր նայում մեզ։ Մահճակալի հարևանությամբ մարմարե երեսով սեղան լվացարան էր, որի վրա բաժակ էր, մեջը թեյի գդալ, կարմիր ականջասրսկիչ, տուփով բամբակ եւ 3 ոտիկով պողպատե զարթուցիչ։ Ուրեմն զզվելի փոքրիկ քրոջդ էլ ես հետդ բերել, հա? Այսպես ողջունեց մեզ։ Քույրս զզվելի չէ, եւ ես ձեզնից չեմ վախենում, հանդարտ պատասխանեց Ջիմը, չնայած նկատեցի, որ նրա ծնկները դողում էին։ Սպասում էի, որ տիկինը կփոթորկեր, բայց միայն ասաց. Կարող ես ընթերցանությունը սկսել, Ջերեմի։ Ջիմը տեղավորվեց Հյուսքեն նստատեղով աթոռին եւ բացեց Այվենհոն։ Ես էլ մյուս աթոռը մոտ քաշեցի եւ նստեցի նրա կողքը։ Ավելի մոտ արի, ասաց տիկին Դյուբոզը։ Մահճակալից մոտեցիր։ Աթոռներն առաջ հրեցինք։ Դեռ երբեք այդքան չէի մոտեցել նրան եւ ամենաշատ ուզում էի աթոռս կրկին հետ հրել։ Զարհուրելի բառավ էր։ Դեմքը կեղտոտ բարձի երեսի գույնի էր։ Բերանի անկյունները փայլում էին փսլինքից, որ սարսափեկորի պես դանդաղցած էր հոսում կզակը գրկող խորակոցներով։ Կարմրադարչնավուն ծերունական պիսակները բծավորել էին այտերը, իսկ անգույն աչքերի բիբերը սև էին ու փոքրացած։ Ձեռքերը պատված էին կոշտուկներով, մաշկը աճել ծածկել էր եղունգները։ Ներքևի դնովի ծնոտը բացակայում էր եւ վերին շրթունքը դուրս էր ցցվել։ Նա մերթընդմերթ ստորին շրթունքն ձգում մոտեցնում էր վերևի դնովի ծնոտին եւ կզակն էլ հետն էր առաջ տանում եւ թուքը սկսում էր ավելի արագ հոսել։ Աշխատում էի ավելորդ անգամ չնայել նրան։ Ջիմը կրկին բացեց Այվենհոն եւ սկսեց կարդալ։ Փորձում էի նրան հավասար կարդալ մտքում, բայց նա շատ արագ էր առաջ գնում։ Անծանոթ բառի հանդիպելիս Ջիմը բաց էր թողնում, բայց տիկին Դյուբոզը բռնեցնում էր եւ ստիպում էր տառ առ տառ կարդալ։ Ջիմը հավանաբար արդեն 20 րոպե կարդացել էր։ Այդ ընթացքում ես մերթ մրախեղտ բուխարուն էի նայում, մերթ պատուհանից դուրս ամեն տեղ միայն թե հայացքս տիկին Դյուբոզին չդիպչեր։ Մինչ Ջիմը շարունակում էր ընթերցանությունը,
Նկատեցի, որ տիկին Դյուբոզի միջամտությունները հետզհետե ավելի էին պակասում, եւ Ջիմը մի անգամ նույնիսկ նախադասությունը մինչև վերջ չկարդաց եւ կիսատ թողեց օդում կախված։ Տիկին Դյուբոզն այլևս չէր լսում։ Մահճակալին նայեցի։ Նրա հետ ինչ-որ բաներ էր կատարվում։ Պառկել էր մեջքի վրա, վերմակները քաշել էր մինչև կզակը։ Միայն գլուխն ու ուսերն էին երևում։ Գլուխը դանդաղ մի կողմից մյուսն էր շարժվում։ Ժամանակ առ ժամանակ լայն բացում էր բերանը եւ տեսնում էի, թե ինչպես էր նրա լեզուն մի կերպ շարժվում բերանի մեջ։ Շրթունքների վրա թուք էր հավաքվել, որ նա ներս էր քաշում, ապա կրկին բացում էր բերանը։ Բերանը կարծես ինքն իր համար էր գոյատևում։ Գործում էր առանձին եւ մարմնի մյուս մասերից անկախ բացվում, փակվում էր, ասես սովախեցու անցքը տեղատվության պահին։ Եվ հազվադեպ ասում էր բթ, կարծես ինչ-որ մածուցիկ նյութ արդեն սկսում էր եռալ։ Ջիմի թևքից քաշեցի։ Ջիմն ինձ նայեց, հետո մահճակալին։ Տիկին Դյուբոզի գլուխն իր սովորական պտույտը գործեց դեպի մեզ եւ Ջիմն ասաց. Տիկին Դյուբոզ, ձեզ լավ եք զգում։ Արգամ Մովսիսյան, խնդրեմ։ Նա չլսեց։ Զարթուցիչը զնգաց եւ ահավոր սարսափեցրեց մեզ։ Մի րոպեից ամբողջ մարմնով փշաքաղված Ջիմն ու ես փողոցում էինք, տուն էինք վերադառնում։ Չէինք փախել, Ջեսին էր մեզ ուղարկել։ Զարթուցիչի զանգը դեռ չէր դադարել, բայց նա արդեն սենյակում էր եւ Ջիմին ու ինձ դուրս էր հրում։ Դուրս, դուրս, ասաց նա, տուն գնացեք։ Դրան մոտ Ջիմը ոտքը կահգցեց։ Դեղ ընդունելու ժամն է, ասաց Ջեսին, եւ դուրը շրխկալով փակվում էր մեր հետևից, տեսա, որ Ջեսին դեպի տիկին Դյուբոզի մահճակալն էր աճապարում։ Երբ տուն հասանք, դեռ 3:45 եւ Ջիմն ու ես ետնաբեմում գնդակ խաղացինք, մինչեւ Աթիքսին դիմավորելու ժամը կգար։ Աթիքսն ինձ համար 2 դեղին մատիտ էր բերել եւ ֆուտբոլի հանդես Ջիմի համար, ինչը ենթադրում եմ տիկին Դյուբոզի տուն այցելելու առաջին օրվա լռելյան փոխհատուցումն էր։ Ջիմը նրան պատմեց, թե ինչ էր տեղի ունեցել։ Եվ դուք վախեցաք, հարցրեց Աթիքսը։ Ոչ, պարոն, ասաց Ջիմը, բայց շատ զզվելի կին է։ Նոպաներ է ունենում, թե ինչ, թուքն էլ անverջ հոսում է բերանից։ Նա մեղավոր չէ, հիվանդ մարդիկ երբեմն այնքան էլ հաճելի տեսք չունեն։ Սարսափեցրեց ինձ, ասացի։ Աթիքսը ակնոցի վրայով ինձ նայեց։ Բայց պարտադիր չէ, որ Ջիմի հետ դու էլ գնաց։ Հաջորդ օրը տիկին Դյուբոզի տան նույն բանը տեղի ունեցավ, ինչ առաջին օրը, եւ այդպես շարունակվեց մյուս բոլոր օրերին, մինչեւ սովորական դարձավ։ Ամեն ինչ սկսվում էր իր կարգով, այսինքն որոշ ժամանակ տիկին Դյուբոզը Ջիմի հոգին հանում էր իր ամենասիրելի նյութի, կամելիաների եւ մեր նեգրասեր հոր մասին խոսելով, հետո նրա լեզուն հետզհետե պապանձվում էր եւ նա լիովին հեռանում էր մեզնից։ Ապա զնգում էր զարթուցիչը, Ջեսին մեզ դուրս էր անում եւ օրվա մնացած մասն արդեն մերն էր։ Աթիքս հարցրի մի օր երեկոյան։ Ինչ է նշանակում նեգրասեր։ Աթիքսի դեմքը լրջացավ։ Ինչ որ մեկը քեզ այդպես է անվանել։ Ոչ, պարոն, տիկին Դյուբոզն է քեզ այդպես անվանում։ Նա ամեն աստծո օր քեզ այդպես անվանելով է սկսում։ Իսկ ինձ Ֆրանսիսն այդպես անվանեց նախորդ ծննդյան տոներին։ Առաջին անգամ այդ ժամանակ լսեցի։ Ուրեմն այդ պատճառով նրա վրա հարձակվեցիր, հարցրեց Աթիքսը։ Այո, պարոն։ Էլ ինչու ես հարցնում, թե ինչ է նշանակում։ Փորձեցի Աթիքսին բացատրել, որ ինձ ավելի շատ ոչ թե Ֆրանսիսի ասածն էր կատաղեցրել, այլ ասելու ձևը։ Կարծես թե ասեր խլնքոտ լակոտ կամ դրա նման մի բան։ Սրաչուկ, ասաց Աթիքսը։ Նեգրասերը հիմար բառ է, ինչպես ասենք խլնքոտը։ Դժվար է բացատրել, բայց անկիրթ վատ մարդիկ են այն օգտագործում եւ կարծում են, որ ինչ-որ մեկը նեգրերին ավելի դրական եւ հարգալից է վերաբերվում, քան իրենց։ Այդ բառը գործածում են մեզ պես մարդկանց առնչությամբ եւ ցանկանում են գռեհիկ, վիրավորական ածական գտնել, որպեսզի պիտակավորեն։ Ուրեմն իրական դու նեգրասեր չես, չէ՞։ Իհարկե նեգրասեր եմ։ Ես աշխատում եմ բոլոր մարդկանց սիրել, երբեմն իմ մասին վատ են խոսում, երբեմն էլ փոքրիկս պետք չէ վիրավորվել, երբ ինչ-որ մեկը քեզ այնպիսի անուն է տալիս, որն իր կարծիքով վատ բան է։ Դա սոսկ նրա խղճությունն ու ճղճիմությունն է ցույց տալիս եւ քեզ չի վնասում։ Այնպես որ տիկին Դյուբոզի ասածները սրտիդ մոտ մի ընդունիր։ Նրա սեփական դժբախտություններն էլ քիչ չեն։ Մի օր այդ դեպքերից համարյա 1 ամիս անց, երբ Ջիմը տնքալով պարոն Վարտեր Սկաուտին էր հաղթահարում, այդ անունով էր կնքել Վարտեր Սկոտին,
Իսկ տիկին Դյուբոզն ամեն առիթով ուղում էր նրան, դռան թակոց լսվեց։ Մտեք, ծղրտաց տիկին Դյուբոզը։ Ներս մտավ Աթիքսը, մոտեցավ մահճակալին եւ տիկին Դյուբոզի ձեռքը սեղմեց։ Գրասենյակից էի վերադառնում եւ տեսա, որ երեխաներն ինձ չեն դիմավորում, ասաց նա։ Մտածեցի, որ դեռ այստեղ են։ Տիկին Դյուբոզը ժպտաց նրան։ Ապշել էի, չէի պատկերացնում, թե ինչպես է կարողանում զսպել իրեն եւ այդպես հանգիստ խոսել Աթիքսի հետ, երբ գիտեի, որ պարզապես ատում է նրան։ Գիտեք ժամը քանիսն է, Աթիքս, ասաց նա։ Ուղիղ 5:14 րոպե, զարթուցիչը 5:30-ի վրա է, նկատի ունեցեք։ Հանկարծ գլխի ընկավ, որ ամեն օր մի քիչ ավելի ենք մնում տիկին Դյուբոզի մոտ եւ ամեն օր զարթուցիչը մի քանի րոպե ուշ էր զնգում եւ մինչ այն կհնչեր, նրա նոպան արդեն սկսվում էր։ Այդ օրը նա գրեթե 2 ժամ շարունակ տանջել էր Ջիմին, իսկ նոպան միտք չուներ սկսվելու։ Եվ ինձ թվում էր, որ անհուսորեն թակարդված ենք։ Զարթուցիչը մեր ազատագրման ազդանշանն էր, եւ եթե մի օր չզնգար, չգիտեմ թե ինչ էինք անելու։ Ինձ թվում է, որ Ջիմի ընթերցանության օրերը լրանում են, ասաց Աթիքսը։ Կարծում եմ ընդամենը 1 շաբաթ է մնացել, ասաց տիկին Դյուբոզը, որպեսզի վստահանանք։ Ջիմը վեր թռավ տեղից, բայց ամերիկյան անկյուն։ Աթիքսը ձեռքը պարզեց եւ Ջիմը սսկվեց։ Տան ճանապարհին Ջիմն ասաց, որ պարտավոր էր ընդամենը 1 ամիս կարդալ։ Ամիսը լրացել է եւ դա ազնիվ չէ։ 1 շաբաթ եւս որդիս, ասաց Աթիքսը։ Ոչ, ասաց Ջիմը։ Այո, ասաց Աթիքսը։ Հաջորդ շաբաթ դարձյալ տիկին Դյուբոզի տանն էինք։ Զարթուցիչն այլևս չէր զնգում, սակայն տիկին Դյուբոզն այնքան ուշ էր արձակում մեզ ասելով. «Բավական է», որ մինչև տուն էինք վերադառնում, Աթիքսն արդեն տանն էր եւ իր լրագիրն էր կարդում։ Չնայած տիկին Դյուբոզի նոպաներն անցել էին, դարձյալ նույն անտանելի պառավն էր։ Իսկ երբ պարոն Վալտեր Սկոտը պարիսպախրամների եւ ամրոցների անվերջանալի նկարագրությունների մեջ էր խորանում, տիկին Դյուբոզը ձանձրանում էր եւ սկսում էր մեզ կպչել։ Ջերեմի Ֆինչ, ասում էի, չէ՞ որ դեռ շատ ես զղջալու կամելիաները սպոկոտելու համար։ Հիմա զղջում ես, չէ՞։ Ջիմն էլ ասում էր, թե անշուշտ զղջում է։ Կարծում էիր, որ կարող ես իմ լեռնային ձյունիկները վերացնել, չէ՞։ Ուրեմն իմացիր։ Ջեսին ասում է, որ տուփը կրկին բողբոջել է։ Հաջորդ անգամ կիմանաս, թե ինչ անես, որ ճիշտ լինի, չէ։ Արմատախիլ կանես թուփը, չէ։ Ջիմն էլ ասում էր, թե անշուշտ կանի։ Քտի տակ մի մրթմրթա տղա, գլուխդ բարձրացրու եւ ասա այո տիկին։ Չնայած ինչպես գլուխդ բարձրացնես, եթե այդպիսի հայր ունես։ Եվ Ջիմի կզակը ցցվում էր, նա անխռով դեմքը դեպի տիկին Դյուբոզն էր ուղղում եւ հայացքը նրան էր հառնում։ Այդ շաբաթների ընթացքում հաջողեցրել էր դեմքի հարգալից եւ անվրդով արտահայտություն մշակել, որ ցուցադրում էր տիկին Դյուբոզին ի պատասխան նրա սարսռազդու սադրանքների։ Վերջապես եկավ երանելի օրը։ Եվ տիկին Դյուբոզն ասաց. «Բավական է», նաեւ ավելացրեց. «Ահա եւ վերջ, ցտեսություն»։ Վրցանք, ցատկոտելով իջանք մայթով, ցնցալով կատարյալ թեթևացումից, թռվռալով ու ոռնալով հրճվանքից։ Այդ տարի գարունը հրաշալի էր։ Օրերը հետս հետե երկարում էին, ավելի շատ խաղալու ժամանակ պարգևելով մեզ։ Ջիմի ուղեղը մեծ մասամբ զբաղված էր երկրի բոլոր ուսանողական թիմերի ֆուտբոլիստների մասին կարևորագույն վիճակագրությամբ։ Ամեն երեկո Աթիքսը մեզ համար լրագրերի մարզական էջերն էր կարդում։ Դատելով վերլուծություններից Ալաբամայի թիմը, որի ոչ մի խաղացողի անունն անգամ արտասանել չէինք կարողանում, այս տարի նույնպես նվաճելու է վարդագույն գավաթը։ Մի երեկո, երբ Աթիքսը Ուինդի Սիթնի սյունակի կեսն էր հասել, հեռախոսը զանգաց։ Նա պատասխանեց զանգին, հետո նախասրահ դուրս եկավ կախիչի մոտ։ Մի րոպեով տիկին Դյուբոզի տուն եմ գնում, ասաց։ Շատ չեմ ուշանա, բայց երկար մնաց այնտեղ։ Նույնիսկ իմ քնելու ժամն արդեն անցել էր, երբ վերադարձավ, ձեռքին քաղցրավանիքի տուփ էր։ Աթիքսը նստեց հյուրասենյակում եւ տուփը դրեց հատակին իր աթոռի կողքը։
Ինչ էր ուզում, հարցրեց Ջիմը։ Մեկ ամսից ավելի տիկին Դյուբոզին չէինք տեսել։ Երբ նրա տան կողքով էինք անցնում, երբեք պատշգամբում չէր։ Մահացավ որդիս, ասաց Աթիքսը։ Մի քանի րոպե առաջ հոգին ավանդեց։ Ախ, ասաց Ջիմը, լավ եղավ։ Ճիշտ ես, լավ եղավ, ասաց Աթիքսը։ Այլևս չի տանջվի, վաղուց էր հիվանդ որդիս։ Իսկ դու գիտեիր, թե նա ինչ նոպա էր ունենում։ Ջիմը գլուխը տարուբերեց։ Տիկին Դյուբոզը մորֆի էր ընդունում, ասաց Աթիքսը։ Տարիներ շարունակ ընդունում էր, որպեսզի ցավերը մեղմանան։ Բժիշկներ նշանակել։ Մինչև կյանքի վերջը պետք է մորֆին ընդուներ և կմահանար առանց այդքան տառապելու։ Բայց նա չափից ավելի համառ էր։ Հետո հարցրեց Ջիմը։ Աթիքսը շարունակեց։ Քո արկածախնդրությունից ոչ շատ առաջ ինձ խնդրել էր կտակ կազմել։ Բժիշկ Ռեյնոլդսը նրան ասել էր, որ ընդամենը մի քանի ամսվա կյանք ունի։ Նրա դրամական գործերն անթերի վիճակում էին, բայց ասաց, մի բան կա, որ դեռ կարգավորված չէ։ Ինչը, Ջիմը շփոթվել էր։ Ասաց, որ պատրաստվում է այս աշխարհից հեռանալ առանց որևէ բանի և որևէ մեկին պարտական լինելու։ Ջիմ, երբ մարդ նրապես ծանր հիվանդ է, արդարացի է, որ ամեն միջոցի դիմի մեղմելու սեփական տառապանքները։ Բայց նա այդպես չվարվեց։ Ասաց, որ մահից առաջ հրաժարվելու է այդ տեղն ընդունելուց և այդպես էլ արեց։ Ուրեմն նոպաները դրանից էին, ասաց Ջիմը։ Այո, պատճառը դա էր։ Երբ կարդում էիր նրա համար հազիվ, թե քո բառերի մեծ մասը լսեր, ամբողջ էությամբ և մարմնով կենտրոնանում էր զարթուցիչի վրա։ Եթե նրա ձեռքը ընկած չլինեիր, միևնույն է, ինքս էի քեզ ուղարկելու, որ կարդաս նրա համար։ Դա կշեղեր նրա ուշադրությունը։ Ուրիշ պատճառ էլ կար։ Եվ նա մահացավ այդ ամենից ազատ, հարցրեց Ջիմը։ Ազատ ինչպես սարի քամին, ասաց Աթիքսը։ Եվ գրեթե մինչև վերջ գիտակցում էր ամեն ինչ, գիտակցում էր, Աթիքսը ժպտաց, և հայհոյում, և շարունակում էր սրտանց պարսավել իմար արքը, նաև ասաց, որ մինչև կյանքից վերջը ամենայն հավանականությամբ քեզ երաշխավորագրերով եմ հանելու բանտից, և Ջեսին պատվիրել էր այս տուփը պատրաստել քեզ համար։ Աթիքսը կռացավ, բարձրացրեց քաղցրավենիքի տուփը և Ջիմին մեկնեց։ Ջիմը բացեց տուփը։ Խոնավ բամբակի մեջ փաթաթած ճերմակ մոմակերպ հրաշալի կամելիա էր։ Լեռնային ձյունիկ։ Քիչ մնաց Ջիմի աչքերը ճակատը թրջեին։ Պառավ ջադու, դժոխքիս սատանա։ Ծաղիկը հատակին նետելով ճչաց նա։ Ինչ է ինձնից կպել ու պոկ չի գալիս։ Աթիքսը մի ակնթարթում ոտքի կանգնեց և նրա գլխավերևում հայտնվեց։ Ջիմը դեմքը նրա գրկի մեջ թաղեց։ Շշշ, նրան սսկեցրեց Աթիքսը։ Կարծում եմ դրանով ցանկացել է քեզ ասել, որ հիմա ամեն ինչ արդեն լավ է։ Ջիմ, ամեն ինչ կարգին է։ Գիտես, նա իսկական լեդի է։ Լեդի։ Ջիմը բարձրացրեց գլուխը, դեմքը շառագունել էր։ Քո մասին այդքան բամբասելուց հետո դեռ ասում ես, որ լեդի է։ Այո։ Իրերի մասին սեփական տեսակետ ուներ, որ զգալիորեն տարբերվում էր իմ կարծիքից։ Գուցե։ Որդիս, քեզ ասացի, որ եթե նույնիսկ այն ժամանակ գլուխդ չկորցնեիր, միևնույն է, քեզ ուղարկելու էի, որ կարդաս նրա համար։ Ուզում էի, որ մոտիկից տեսնես և ինչ-որ չափով հասկանաս նրան։ Ուզում էի, որ տեսնես, թե իրական խիզախությունը որն է, ոչ թե մտածես խիզախությունը զենքը ձեռքին տղամարդն է։ Խիզախությունն այն է, որ նախքան ինչ-որ բան սկսել է գիտես, որ տանուլ ես տալու։ Բայց և այնպես պայքարում ես և ոչինչ հաշվի չառնելով գնում ես մինչև վերջ։ Իհարկե, հազվադեպ ես հաղթում, բայց այնուամենայնիվ
երբեմն հաղթում ես։ Տիկին Դյուբոզը հաղթել է։ 98 ֆունտանոց մարմնով է հաղթել։ Իր տեսակետից այս աշխարհից հեռացել է առանց որևէ բանի եւ որևէ մեկին պարտական լինելու։ Նման խիզախ մարդ երբեք չեմ տեսել։ Ջիմը հատակից վերցրեց քաղցրավենիքի տուփը եւ բուխարու մեջ նետեց։ Հետո բարձրացրեց նաեւ կամելիան։ Եվ երբ գնում էին քնելու, տեսա թե ինչպես էր շոշափում մեծ ու լայն ծաղկաթերթերը։ Իսկ Աթիքսը իր լրագիրն էր կարդում։ Ջիմը 12 տարեկան էր։ Նրա հետ ապրելը դժվարացել էր։ Տրամադրությունն անverջ փոխվում էր։ Զայրացկոտ էր դարձել։ Ախորժակն էլ այնպես էր բացվել եւ այնքան էր կրկնում. այդ հարցում իրեն չնեղեմ, որ ստիպված էի Աթիքսի հետ խորհրդակցել։ Մտածում եմ, գուցե փորի մեջ երիզորդ կա։ Աթիքսն ասաց, որ պատճառը դա չէ։ Պարզապես հասակ է առնում եւ պետք է համբերատար լինեմ, եւ որքան կարող եմ քիչ անհանգստացնեմ նրան։ Ջիմի հետ կատարվող այս փոփոխությունը մի քանի շաբաթվա խնդիր էր։ Տիկին Դյուբոզի շիրիմը դեռ թարմ էր, իսկ մինչ այդ, երբ Ջիմը գնում էր նրա համար կարդալու, կարծես լավ էլ երախտապարտ էր, որ ընկերակցում եմ։ Մի գիշերում Ջիմն ասես արժեքների այլ համակարգ ձեռք բերեց, որ փորձում էր վզից փաթաթել, եւ մի քանի անգամ այնքան հեռուն գնաց, որ սկսեց խրատել, թե ինչ պետք է անեմ։ Մի անգամ, երբ վիճեցինք, եւ Ջիմը գոռաց. «Ժամանակն է, որ քեզ աղջկա վարի եւ ճիշտ պահես»։ Փղծկացի եւ Քալփնարիայի մոտ վազեցի։ Պարոն Ջիմի պատճառով այնքան էլ մի հուզվիր, սկսեց նա։ Պարոն Ջիմի? Դե իհարկե, այժմ արդեն գրեթե պարոն է։ Պարոնի համար դեռ ջահել է, ասացի։ Պարզապես մեկը պետք է լինի, որ նրան ծեծի, իսկ ես դեռ փոքր եմ։ Փոքրիկս, ասաց Քալփնարիան։ Ինչ կարող եմ անել, եթե պարոն Ջիմը չափահաս է դառնում։ Հիմա ավելի շատ է ձգելու ինքնուրույն լինելու եւ անելու է այն, ինչ տղաներն են անում։ Այնպես որ, եթե միայնակ զգաս եւ տխրես, անմիջապես այստեղ խոհանոց արի։ Զբաղմունք կգտնենք։ Այդ ամռան սկիզբը լավ բան էր գուշակում։ Ջիմը թողանի, ինչ ուզում եմ։ Իսկ ես մինչև դիլի ժամանումը Քալփնարիայի հետ կզբաղվեմ։ Նա էլ կարծես ուրախացավ, տեսնելով, որ խոհանոցում եմ հայտնվել։ Եվ նրան հետևելով սկսեցի մտածել, որ աղջիկ լինելը նաև որոշակի հմտություններ է պարունակում։ Բայց ամառը եկավ, իսկ դիլը դեռ չկար։ Նրանից նամակ եւ լուսանկար ստացա։ Գրել էր, որ այժմ նոր հայր ունի եւ նրա լուսանկարն էր դրել ծրարի մեջ։ Ստիպված է ամռանը Մրիդիանում մնալ, որովհետեւ ծրագրել են ձկնորսական նավակ սարքել։ Նոր հայրը Աթիքսի պես փաստաբան է, միայն թե շատ ավելի երիտասարդ է եւ անչափ գեղեցիկ դեմք ունի։ Ես ուրախ էի, որ դիլը ձեռք է գցել նրան, բայց նաև հուսահատության մեջ էի։ Դիլը եզրափակել էր նամակը գրելով, որ հավիտյան սիրելու է ինձ եւ չտխրեմ, քանի որ գալու է իմ հետևից եւ ամուսնանալու է ինձ հետ, հենց որ բավականաչափ գումար հավաքի։ Ուստի խնդրում եմ, որ գրեմ իրեն։ Այն փաստը, որ մշտական փեսացու ունեի, սոսկան նշան փոխհատուցում էր նրա բացակայության դիմաց։ Երբեք այդ մասին չէի մտածել, բայց ամառն ինձ համար դիլն էր, որ լեճակի մոտ կանեփ էր ծխում, դիլի կրակոտ աչքերը,
որ Բոբորադլիին տնից դուրս հանելու դժվարին ծրագիրն էին մշակում։ Ամառն այն հապճեպությունն էր, որով դիլը ձգվում և համբուրում էր ինձ Ջիմի աչքից հեռու, և այն փափագը, որ երբեմն զգում էինք իրար հանդեպ։ Նրա հետ կյանքը պարզ ու հասկանալի էր, առանց նրա անտանելի։ 2 օր շարունակ ինձ թշվառ է իսկում։ Իբր դա բավական չէր, նահանգային օրենսդիր ժողովն արտահերթ նստաշրջան էր հրավիրել, և աթեքսը 2 շաբաթով պետք է մեկներ։ Նահանգապետը մեծ ցանկություն ուներ ազատվելու մի քանի կրաղցիներից, որ կպել էին պետական նավի հատակին։ Բիրմենքենում նստացույցեր էին։ Քաղաքներում հասի հերթերն աստիճանաբար ավելանում էին։ Գյուղացիները հետզհետե ավելի էին աղքատանում։ Բայց այդ իրադարձությունները անչափ հեռու էին Ջիմի ու իմ աշխարհից։ Մի առավոտ Montgomery Advertiser-ում ծաղկանկար տեսնելով, որի գլխագիրն էր «Մեյքոմի Ֆինչը», ապշեցինք։ Նկարի մեջ Բոբիկ կիսատաբատով աթիքսը շղթայված էր գրասեղանին և ջանասիրաբար ինչ-որ բան էր գրում քարե տախտակի վրա։ Մինչ թեթևաբարո արտաքինով աղջիկները աղմկում էին նրա շուրջը և փորձում էին ուշադրություն գրավել։ «Սա գովասանք է», բացատրեց Ջիմը։ Նա իր ամբողջ ժամանակը ծախսում է այնպիսի գործերի վրա, որոնք չէին արվի, եթե նա հանձ չառներ դրանք։ Հա՞։ Ի լրումը նորահայտ հատկությունների, Ջիմը նաև իմաստունի խենթացնող կերպարանք էր ձեռք բերել։ Դե գիտես, սրաչուկ, ասենք, օրինակ գավառների հարկային համակարգերի վերակազմավորումը և նման բաներ։ Այդ հարցերը մարդկանց մեծ մասին առանձնապես չեն գրավում։ Ինչ գիտես։ Լավ գնա այստեղից ու ինձ մենակ թող, թերթ եմ կարդում։ Ջիմն ուզածին հասավ։ Խոհանոց գնացի։ Քալփրնարյան, որ սիսեռ էր պատիճահանում, հանկարծ ասաց. Կիրակի օրն ինչ եմ անելու, ախր եկեղեցի պիտի գնաք։ Կարծում եմ պետք է չանհանգստանաս, աթիքսը հանգստության համար փող է թողել։ Քալփնարյան կկոցեց աչքերը, նրա մտքերը կարդացի։ Քալ, ասացի, լավ գիտես, որ մեզ խելոք կպահենք։ Արդեն քանի տարի եկեղեցում անկարգություն չենք արել։ Քալփնարյան անշուշտ հիշում էր անձրևոտ այն կիրակին, երբ մեզ հետ չէին ոչ հայրիկը և ոչ էր ուսուցչուհին։ Դասարանցիներով, որ մեզ մեր գլխի տերն էինք զգում, Յունեսեն Սիմփսնին տարանք կաթսայատուն և աթոռին կապեցինք, և մոռանալով նրան եկեղեցի բարձացանք և խաղաղ ու հեսք քարոզ էինք լսում, երբ ջեռուցման խողովակներից սարսափելի շրխկթրխկոց լսվեց, որ չէր դադարում, մինչև ինչ-որ մեկը գնաց հետազոտելու և դուրս բերեց Յունեսենին, ասելով, որ նա այլևս չի ուզում անանյանահատակ խաղալ, իսկ Ջիմ Ֆինչն ասաց, որ եթե նա կարգին հավատացյալ լիներ, չէր այրվի, չնայած ներքևում ամենայն դեպս շատ շոգ էր։ Բացի այդ, Քալ, առաջին անգամ չէ, որ աթիքսը մեզ մենակ է թողնում։ Տրտնջացի։ Ճիշտ է, բայց նախօրոք վստահանում էր, որ ուսուցչուհին ձեզ հետ է։ Այս անգամ կարծես չլսեցի, որ նման բան ասեր։ Գուցե մոռացավ։ Քալփնարյան ծոծրակը քորեց և հանկարծ ժպտաց։ Իսկ դու և պարոն Ջիմը չեք ցանկանա վաղը ինձ հետ եկեղեցի գնալ։ Իրոք։ Հա, ինչ կասես, ծիծաղեց Քալփնարյան։ Եթե նախկինում եղել էր, որ Քալփնարյան տանջելով լողացներ ինձ, ապա դա ոչինչ էր այդ շաբաթ երեկո գործադրած բծախնդրության համեմատությամբ։ 2 անգամ օճառեց ամբողջ մարմինս, ամեն ցայվելիս տաշտի ջուրը փոխում էր, գլուխս թասի մեջ էր մտցնում և լվանում էր սովորական 8 անկյուն ու կաստիլային ձվաձև օճառներով։ Նա արդեն մի քանի տարի վստահում էր Ջիմին, որ ինքնուրույն լողանա, բայց այդ երեկո խախտեց նրա առանձնությունն ու բողոքի պատճառ դարձավ։
Այս տանը մարդ իրավունք չունի հանգիստ լողանալու, բոլորն ուզում են աչքերը վրա չռել։ Հաջորդ առավոտ Քալփնարյան սովորականից վաղ սկսեց մեր հագու կապը տնտղել։ Երբ մեր տանն էր գիշերում, քնում էր խոհանոցում, ծալովի մահճակալին, իսկ այդ առավոտ այն ծածկված էր մեր կիրակնորյա զգեստներով։ Այնքան առատ էր Օսլայել շրջազգեստս, որ երբ նստեց, ցցվեց վրանի պես։ Ինձ ստիպեց տակից կիսազգեստ հագնել և որդագույն շապավեն նամուր կապեց գոտկատեղիս։ Իսկ լաքապատ կոշիկներս այնքան պրտեց սառը քաքարով, մինչև սեփական դեմքը երևաց դրանց մեջ։ Էնպես ես իրար անցել, կարծես Mardi Gras դիմակահանդեսին ենք գնում, ասաց Ջիմը։ Էս ամենը ինչի համար է։ Չեմ ուզում, որ ինչ-որ մեկն ասի, թե վատ եմ հետևում երեխաներիս, մրթմրթաց Քալփնարյան։ Պարոն Ջիմ, չեք կարող այս կոստյումի հետ այդ փողկապը կապել, կանաչ եմ։ Դու ինչ ես հասկանում։ Կոստյումը կապույտ է, միթե չեք տեսնում։ Նա, ճչացի ես։ Ջիմը գունակույր է։ Բարկությունից Ջիմի դեմքը շառագունեց, բայց Քալփնարյան ասաց. Լավ, վերջ տվեք, առաջին ձեռքբերումն ենք գնում, պետք է դեմքներիդ ժպիտ լինի։ Առաջին ձեռքբերում, աֆրիկական մեթոդիստական եկեղեցին քաղաքի հարավային սահմաններից դուրս էր, նեգերական թաղամասում, հին սղոցարանի ճանապարհին, հնամենի, խարխուլ, ներկաթափ փայտե շինություն էր, մեկ մի միակ եկեղեցին, որ զանգակատուն ու զանգ ուներ, և առաջին ձեռքբերում էր կոչվել, որովհետև ձեռք էր բերվել ազատագրված ստրուկների վաստակած առաջին գումարներով։ Սևամորթներն այնտեղ աղոթում էին կիրակի օրը, իսկ շաբաթվա մնացած օրերին սպիտակամորթներն այնտեղ թուղթ էին խաղում։ Եկեղեցու բակում, ինչպես նաև կից գերեզմանատանը, կավահող նաղյուսի պես կարծր էր։ Եթե չոր եղանակին մարդ էր մահանում, մարմինը ծածկում էին սառույցի կտորներով և պահում էին այնքան, մինչև անձրևը փափկացներ հողը։ Գերեզմանատանը միայն մի քանի գերեզմանի վրա կիսաքայքայված շիրիմաքար կար։ Ավելի թարմ գերեզմանաթմբերը եզրագծված էին վառ գույնի ապակիներով ու կոկակոլայի կոտրված շշերով։ Որոշ գերեզմանների վրա պահպանիչ շանթարգելներ էին, որ նշան էր, թե հանգուցյալն անհանգիստ է հանգչում։ Երեխաների գերեզմանների գլխամասում հանգած մոմերի մնացորդներ էին։ Հարմարավետ գերեզմանատուն էր։ Եկեղեցու բակում մեզ դիմավորեց կարգված-սարքված ներկրերի գաղճ, դառնաքաղցրահամ հոտը, որ վարսահարդարման սիրո սրտեր քսուքի բույրն էր, միախառնված գաշախեժի կթախոտի, հոյթի օդեկոլոնի, բրաունի ծամոն ծխախոտի, անանուխի մաստակի և եղրևանու տալկի բույրի հետ։ Ջիմին ու ինձ տեսնելով Քալփրնիայի հետ տղամարդիկ հետ քաշվեցին և հանեցին գլխարկները։ Կանայք թևերը խաչեցին գոտկատեղերին, որ շաբաթվա մյուս օրերին հարգալից շարժում էր։ Նրանք մի կողմ քաշվեցին և դեպի եկեղեցու դուռը տանող նեղ միջանցք բացեցին մեզ համար։ Քալփրնիան քայլում էր Ջիմի և իմ արանքով և պատասխանում էր վառ գույնի հագուստներով պչնված հարևանուհիների ողջույններին։ Էս ինչ բան է, օրիորդ Քալ, մի ձայն լսվեց մեր թիկունքում։ Քալփրնիայի ձեռքերը մեր ուսերին իջան, և մենք կանգ առանք ու հետ նայեցինք։ Մեր թիկունքում նոր բացված նեղ միջանցքի կենտրոնում մի բարձրահասակ նեգրուհի էր կանգնել։ Ամբողջ մարմնով հենվել էր մի ոտքի վրա։ Ձախ թևը կանթել էր և շրջված ձեռնափով մեզ էր ցույց տալիս։ Նրա գլուխը փոքր էր ու կլոր։ Աչքերն արտառոց նշաձև էին, քիթն ուղիղ էր, բերանը հնդկացու աղեղ էր հիշեցնում։ Հասակը 2 մետրից ավել կլիներ։ Զգացի, որ Քալփրնիայի ձեռքը ուսիս մեջ խրվեց։ Ուզածդ ինչ է, Լուլա, նա այնպիսի ձայնով հարցրեց, որ խորթ էր ինձ։ Խոսում էր ցածրաձայն, արհամարանքով։ Ուզում եմ իմանամ, ինչի է սպիտակ երեխեքին սևամորթների եկեղեցի բերում։ Իմ հյուրն են, ասաց Քալփրնիան,
եւ դարձյալ նրան ձայները տարօրինակ թվաց, նրանց նման էր խոսում։ Հա, բա ոնց, շաբաթվա մյուս օրերին էլ դու ես Ֆինչերի տանհյուրը, ամբոխի մեջ շշուկ անցավ։ Չվախենաք, Հարփըրն շշնջաց ականջից, բայց նրա գլխարկի վարդերը ցնցվում էին սրտմտած։ Երբ Լուլան դեպի մեզ շարժվեց, բացված նեղ միջանցքով Հարփըրն սաստեց նրան։ Առաջ չգաս, նեգր։ Լուլան կանգ առավ, բայց ասաց. Քո գործը չէ, այստեղ սպիտակ երեխա բերելը, նրանք իրենց եկեղեցին ունեն, մենք մերը։ Ես մեր եկեղեցին է, չէ օրիորդ քալ։ Հարփըրն պատասխանեց, բայց Աստված մեկն է, չէ։ Եվ Ջիմն ասաց, տուն գնանք, քալ, նրանք չեն ուզում, որ մենք այստեղ, ես էլ էի համաձայն, նրանք չեն ուզում, որ մենք այստեղ կանք։ Ավելի շուտ զգացի, քան տեսա, որ ամբողը մեզ վրա էր գալիս։ Կարծես հետս հետե ավելի էին մոտենում, բայց երբ գլուխս բարձրացրի եւ Հարփըրնիայի նայեցի, նրա աչքերն ուրախ էին։ Երբ կրկին ցած դեպի բացված նեղ միջանցքը նայեցի, Լուլան արդեն հեռացել էր։ Նրա տեղում սևամորթ մարդկանց ամրակուր զանգվածն էր։ Ամբողի միջից մեկը մի քանի քայլ առաջ եկավ։ Զիբոն էր, աղբահավաք։ Պարոն Ջիմ, ասաց նա, շատ ուրախ ենք, որ հյուր եք եկել մեզ։ Լուլային բանի տեղ մի դրեք։ Նա չարացած է, որովհետև վերապատվելի Սայքսը սպառնացել է պարսավանքի ենթարկել նրան։ Նա հին խառնակի չէ։ Նրա մտքում միայն խարդավանք է եւ ամբարտավանություն։ Իսկ մենք ուրախ ենք, որ դուք այստեղ եք։ Դրանից հետո Հարփըրնին մեզ դեպի եկեղեցու դուռն առաջնորդեց, որտեղ մեզ ողջունեց, վերապատվելի Սայքսը ու տարավ առաջին շարքում նստեցրեց։ Առաջին ձեռքբերումը ներսից ոչ սվաղած էր, ոչ էլ ներկած։ Պատերի երկանքով մետաղյա կեռից նավթի հանգած ճրակներ էին կախված, որպես եկեղեցական նստարան, ծառայում էին մայրենու փայտից իշովոտնուկները։ Կաղնեփայտե անտաժ ամբիոնի հետևում եկեղեցու միակ զարդարանքն էր մետաքսյա վարդագույն խունացած պաստառը, որ հայտարարում էր Աստված սեր է։ Բացի այդ, նաև հանթի աշխարհի լուսատուն նկարի վիմատիպը կար։ Դաշնամուրի, երգեհոնի, սաղմոսագրքերի եւ պատրաքի ծրագրերի, հարածանոթ եկեղեցական իրերի, որ տեսնում էինք ամեն կիրակի, հետքը չէր երևում։ Ներսում կիսախավար էր եւ խոնավ որ հավատացյալների ավելանալու հետ դանդաղորեն չքացավ։ Բոլոր նստատեղերի վրա էժանագին սվերաթղթի հովհարներ էին դրված, որոնց վրա Գեթսեմանի այգու անճաշակ պատկերն էր, Թինդլի մետաղյա իրերի ընկերության նվերը, ընկերության նշանաբանն էր, լոկանունը տվեք եւ կունենաք։ Հարփըրնին Ջիմին ու ինձ դեպի շարքի վերջը հրեց, իսկ ինքը մեր արանքում տեղավորվեց։ Հետո քչփորեց քսակը, հանեց թաշկինակն ու անկյունի ամուր հանգույցը քանդեց, որի մեջ մանրադրամն էր կապել։ Ապա մեկական 10 սենթանոց մեկնեց ինձ ու Ջիմին։ Մերն ունենք, փսփսաց Ջիմը։ Ձերը պահեք, ասաց Հարփըրնին։ Այսօր ինքյուրն եք։ Ջիմի դեմքին կարճատև անորոշություն նշմարվեց։ Սեփական 10 սենթանոց պահելը բարոյական էր, սակայն բնածին քաղաքավարությունը հաղթեց եւ նա դրամը գրպանը խցկեց։ Առանց խղճի խայթի նույնն էլ ես արեցի։ Քալ, շշնջացի։ Իսկ սաղմոսագրքերն ուր են։ Նման բաներ չունենք, ասաց նա։ Բա ինչպես եք։ Ծսկեցրեց ինձ։ Վերապատվելի Սայքսը կանգնել էր ամբիոնի հետևում եւ հայացքով փորձում էր լրացնել հավատացյալներին։ Կարճահասակ էր, գիրուկ, սև կոստյումով, սև փողկապով, ջերմակ վերնաշապիկով, ժամացույցի ոսկե շղթան փայլում էր գոլորշապատ պատուհանից ներթափանցող լույսի մեջ։ Նա ասաց. Եղբայրներ եւ քույրեր, հատկապես ուրախալի է, որ այս առավոտ հյուրեր ունենք պարոն եւ օրիորդ Ֆինչերը։ Բոլորը ճանաչում ենք նրանց հորը։ Նախքան քարոզը սկսել է, մի քանի հայտարարություն կկարդամ։ Վերապատվելի Սայքսը թղթերը խառնեց, ընտրեց մեկն ու թևի հեռավորության վրա պահեց։ Միսիոներական ընկերության ժողովը կկայանա հաջորդ երեքշաբթի, քույր Անետ Ռիվզի տանը։ Ձեզ հետ ձեռագործ կբերեք։ Հետո մի ուրիշ թղթից կարդաց. Ամենքը տեղյակ եք, թե ինչ փորձանքի մեջ է ընկել եղբայր Թոմ Ռոբինսոնը։ Նա դեռ մանուկ հասակից առաջին ձեռքբերում եկեղեցու ծխի հավատարիմ անդամն է։ Այսօր եւ հաջորդ 3 կիրակիներին
Հանգանակված գումարը կգնա նրա տիկնոջը, Հելենի, որպես օգնություն տան ծախսերը հոգալու համար։ Ես խետկեցի Ջիմին։ Դա այն Թոմն է, որին Աթիկսը պաշտ դեպի Քալփրնիան շրջվեցի, բայց դեռ բերանս չէի բացել։ Նա ևս սկեցրեց ինձ։ Հնազանդվեցի եւ ուշադրությունս սևեռեցի վերապատվելի Սայքսի վրա, որ կարծես սպասում էր մինչև կհանդարտվեմ։ Խնդրեք մեր խմբավարին, որ առաջին աղմոսը սկսի, ասաց նա։ Զիբոն վեր կացավ իր նստարանից, իջավ կենտրոնական անցումով, կանգնեց մեր դիմաց եւ դեմքը դեպի հավատացյալները դարձրեց։ Նրա ձեռքում մաշված աղոթագիրք էր, բացեց այն եւ ասաց. Կերքեն 273-րդը։ Այլևս անկարող էի դիմանալ։ Ինչպես են գերքելու, եթե աղոթագիրք չունենք։ Քալփրնիան ժպտաց։ Սուս արա, փոքրիկս, շշնջաց նա։ Հիմա կտեսնես։ Զիբոն հազաց, կոկորդը մաքրեց եւ այնպիսի ձայնով սկսեց կարդալ, ասեց հեռահրետանի երթնդու։ Յանկոյս գետոն երկիրն գտանի։ Եվ զարմանահրաշ արագությամբ հարյուրավոր ձայներ սկսեցին երկաձայն կրկնել Զիբոյի բառերը։ Վերջին վանկին, որ ձգվել էր խրպոտ բզոցով, հաջորդեց Զիբոյի երգեցիկ ձայնը։ Հավիտյանը զբաղձալի հոգուն մերոյ։ Երկեցողությունը դարձալ ծփած մեր շուրջը, վերջին հնչյունը մի պահապաղեց եւ Զիբոն հաջորդ տողով դիմավորեց այն։ Միայն հավատը առաջնորդ է առ ապնավետյաց։ Այս անգամ հավատացյալները վարանեցին։ Զիբոն զգուշությամբ կրկնեց վերջին տողը ու խումբը երգեց։ Եվ հենց խումբը սկսեց երգել, Զիբոն գիրքը փակեց, որ նշան էր, թե հավատացյալները պետք է շարունակեն առանց նրա։ Թողության մարող հնչյունների տակ Զիբոն ասաց. Յանկոս գետոն արևտյաց, սպասե մեզ խաղաղություն։ Արաքսիա Բալբաբյան, Չարենցավան։ Ողջույն։ Ձայները տող առ տող հետևում էին նրան պարզունակ ներդաշնակությամբ, մինչև շարականն ավարտվեց մելամաղձիկ մրմունջով։ Նայեցի Ջիմին, որն իր հերթին աչքի տակով Զիբոյին էր նայում։ Ես նույնպես անկարող էի դրան հավատալ, բայց երկուսս էլ սեփական ականջներով էինք լսել։ Ապա վերապատվելի Սայքսը աղոթեց տկարների եւ տառապյալների համար եւ այդ աղոթքը ոչնչով չէր տարբերվում մեր եկեղեցու ծիսակարգից, միայն թե վերապատվելի Սայքսը տիրոջ ուշադրությունը հրավիրեց մի քանի առանձնահատուկ դեպքերի վրա։ Նրա քարոզն ուղղակիորեն դատապարտում էր մեղքը եւ խստապահանջորեն վերահաստատում էր թիկունքում պատի վրա փակցված խրատաբանությունը։ Իր հոտին զգուշացնում էր հեռու մնալ չարիքներից, ոգելից խմիչքից, մոլախաղից եւ օտար կանանցից։ Խմիչքի ապօրինի առևտուրը պատուհաս էր դարձել թաղամասի համար, բայց կանանց խնդիրն ավելի լուրջ էր։ Դարձյալ, ինչպես հաճախ լինում է մեր եկեղեցում, բախվեցի կանանց անմաքրության մասին ուսմունքին, որը կարծես համակել էր բոլոր հոգևորականներին։ Ջիմն ու ես նույն քարոզը լսում էինք ամեն կիրակի բացառությամբ մի բանի։ Վերապատվելի Սայքսն ավելի ազատորեն էր օգտագործում եկեղեցու ամբիոնը, որպեսզի իր կարծիքն արտահայտեր յուրաքանչյուրի մեղսավորության մասին։ Ջիմ Հարդին արդեն 5-րդ կիրակին եկեղեցում չի երևացել եւ հիվանդ չէ։ Կոնստանս Ջաքսոնը պետք է ավելի ուշադիր լինի իր վարքի նկատմամբ, քանզի հարևանների հետ գժտվելու լուրջ վտանգի առաջ է կանգնած թաղամասի ամբողջ պատմության ընթացքում նա առաջինն է, որ ի հեճուկս հարևանի ցանկապատ է կառուցել։ Վերապատվելի Սայքսն ամփոփեց քարոզը, նա կանգնեց ամբիոնի դիմաց դրված սեղանի առաջ եւ պահանջեց կատարել առավոտյա նվիրատվությունը, ընթացակարգ, որ խորթ էր Ջիմին եւ ինձ։ Հավատացյալներն հերթով առաջանում էին եւ 5 կամ 10 սենթանոց նետում իր սուրճի սև էմալապատ թիթեղատուփի մեջ։ Ջիմն ու ես նույնպես հետևեցինք կարգին եւ երբ մեր 10 սենտանոցները ծլնգացին տուփի մեջ, ցածրաձայն շնորհակալության արժանացանք։ Ի զարմանս մեզ վերապատվելի Սայքսը տուփի պարունակություն դատարկեց սեղանի վրա եւ սկսեց համրել մանրադրամներ, հետո ուղղվեց եւ ասաց. «Սա բավարար չէ, պետք է $10 հավաքենք»։ Հավատացյալներն իրար անցան։ Ամենքդ գիտեք, թե այդ գումարն ինչի համար է, քանի դեռ Թոմը բանտում է։
Հելենը չի կարող երեխաներին մենակ թողնել եւ աշխատանքի դուրս գալ։ Եթե յուրաքանչյուրը 10 սենտ եւս նվիրաբերեք, անհրաժեշտ գումարը կհավաքվի։ Վերապատվելի Սայքսը ձեռքով արեց եւ եկեղեցու խորքում կանգնած ինչ որ մեկին ձայնեց. «Ալեք դռները փակիր, ոչ ոք դուրս չի գա, մինչեւ $10 չհավաքվի»։ Քալփրնյան փնտրեց պայուսակի մեջ եւ կաշվե քրքրված դրամապանակը հանեց։ Չէ, Քալ, սպասաց Ջիմը, երբ Քալփրնյան նրան մեկնեց փայլուն քարորդ դոլարանոցը։ Մեր ունեցածը կտանք, սրաչուկ 10 սենթանոցը տեսնեմ։ Եկեղեցու մոտ հեղցուկ էր եւ մտքով սանցավ, որ վերապատվելի Սայքսը մտադրվել է ամեն գնով իր հոտից դուրս կորզել անհրաժեշտ գումարը։ Հովհարների շրշյուն, ոտքերի քսքստոց, ծխախոտ, ծամողները խոճապի են մատնվել։ Վերապատվելի Սայքսը ապշեցրեց ինձ, խստորեն ասելով. «Քարլո Ռիչարդսոն դեր, չեմ տեսել, որ գեթ մեկ անգամ այս անցումով վերև բարձրանաս»։ Դեղնականաչավուն տաբատով վտիկ տղամարդը վերև բարձրացավ անցումով եւ մի մետաղադրամ վճարեց։ Հավատացյալները հավանությամբ հառաչեցին։ Ապա վերապատվելի Սայքսն ասաց. «Իսկ հիմա նրանք, ովքեր զավակներ չունեն, պետք է եւս 10 սենտ նվիրաբերեն եւ գումարը կլրանա»։ Դանդաղ եւ մեծ դժվարությամբ $10 հավաքվեց։ Դռները բացվեցին եւ ներխուժած տաք զեփյուռն ուշքի բերեց մեզ։ Զիբոն տող արդող կարդաց «Ռափուն սալեկոցյալ օրդանան» եւ պատարակն ավարտվեց։ Ուզում էի մնալ եւ էլի դիտել, բայց Քալփրնյան առաջն առավ ինձ եւ հրեց անցումով։ Եկեղեցու դռան մոտ, երբ նա կանգ առավ, որպեսզի Զիբոն եւ նրա ընտանիքի հետ զրուցի, Ջիմն ու ես շատախոսում էինք վերապատվելի Սայքսի հետ։ Հարցեր էին, որ պտտվում էին գլխումս, բայց որոշեցի սպասել եւ թույլ տալ, որ հետո Քալփրնյան պատասխանի։ Առանձնապես ուրախ ենք, որ այսօր շնորհ արեցիք այստեղ գալ, ասաց վերապատվելի Սայքսը։ Մեր եկեղեցին ձեր հորից ավելի լավ բարեկամ չունի, չկարողացա զսպել հետաքրքրասիրությունս։ Ինչու Թոմ Ռոբինսոնի կնոջ համար հանգանակություն արեցինք։ Միթե չգիտեք, հարցրեց վերապատվելի Սայքսը։ Հելենը 3 փոքր երեխա ունի եւ չի կարողանում աշխատանքի դուրս գալ։ Իսկ ինչու իսկ չի կարող իր հետ տանել վերապատվելի, հարցրի։ Դաշտում աշխատող նեգրուհիների համար սովորական բան էր փոքրիկներին իրենց հետ տանել ու ցանկացած հով տեղում թողնելը, քանի դեռ ծնողներն աշխատում էին, երեխաները սովորաբար նստում էին բամբակի մարգերի արանքում ստվերների մեջ, իսկ նրանց, որ դեռ նստել չէին կարողանում, հնդկացի մանչուկների պես պարանով կապում էին մայրերի մեջքին կամ տեղավորում էին բամբակի դեռևս դատարկ պարկերի մեջ։ Վերապատվելի Սայքսը երկմտանքի մեջ ընկավ։ Ճիշտն ասած, օրիորդ Ջիմ Լուիս, Հելենի համար շատ դժվար է աշխատանք գտնել այս օրերին։ Երբ բերքահավաքը սկսվի, կարծում եմ պարոն Լինգդեյզը կվերցնի նրան։ Իսկ ինչու հիմա աշխատանք չի գտնում վերապատվելի։ Նախքան նա կհասցներ պատասխանել, զգացի, որ Քալփրնյայի ձեռքն արդեն ուսիս վրա էր։ Եվ երբ սեղմեց ուսս, ասացի շնորհակալություն, որ մեզ թույլ տվեցիք մասնակցել։ Ջիմն էլ նույն ասաց եւ դեպի տուն շարժվեցինք։ Քալ, գիտեմ, որ Թոմ Ռոբինսոնը բանտում է եւ ինչ որ սարսափելի բան է արել, բայց մարդիկ ինչու Հելենին աշխատանքի չեն վերցնում, հարցրի։ Քալփրնյան ծովակապույտ շղարշեց գեստով եւ լայնեզր գլխարկով քայլում էր Ջիմի ու իմ արանքով։ Այն պատճառով, ինչի մասին ասում են, որ Թոմն է արել, պատասխանեց նա, մարդիկ չեն ուզում գործ ունենալ նրա ընտանիքի անդամների հետ։ Իսկ նա ինչ է արել, Քալ, Քալփրնյան հառաչեց։ Ծերունք պարոն Բոբ Յուլն ամբաստանել է նրան դստերը բռնաբարելու մեջ եւ նրան ձերբակալել ու բանտ են նստեցրել։ Պարոն Յուլը փորձեց ինչ-որ բան մտաբերել, իսկ նա կապ ունի այն Յուլների հետ, որ ամեն տարի առաջին օրը դպրոց են գալիս եւ հետո անվերադարձ տուն են գնում։ Այո, Աթիքսն ասում էր, ու դրանք իսկական տականքներ են, երբեք չի լսել, որ Աթիքսը մարդկանց մասին այդպես խոսեր, ինչպես Յուլների մասին է խոսում, նա ասաց։ Այո, հենց նրանցից է։ Բայց եթե ամբողջ Մեյքոմին է հայտնի, թե Յուլներն ինչ պտուղ են, ուրեմն ինչի պետք է ուրախությամբ աշխատանքի վերցնեն։ Ուրեմն պետք է ուրախությամբ աշխատանքի վերցնեն Հելենին։ Իսկ բռնաբարելն ինչ է, Քալ։ Դա արդեն պարոն Ֆինչին կհարցնես, ասաց նա։ Ինձնից լավ նա կբացատրի։ Չեք սովածացել, վերապատվելին այսօր շատ ձգձգեց, սովորաբար այդքան չի ձանձրացնում։ Ճիշտ մեր քարոշչի պես, ասաց Ջիմը։ Իսկ ինչու եք սաղմոս այդպես երգում։ Մարգարիտա Գրիգորյան, Չարենցավան։ Կրկներքը, հարցրեց Քալփրնյան, այդպես է կոչվում։ Այո, կրկներք է կոչվում։
Որքան հիշում եմ, միշտ այդպես են երգել։ Ջիմը կարծիք հայտնեց, որ կարելի է մի ամբողջ տարի հանգանակությունները կուտակել եւ սաղմոսագրքեր գնել։ Հարփըրն ծիծաղեց։ Բայց դրանից ինչ օգուտ, ասաց նա։ Միևնույն է, կարդալ չգիտեն։ Կարդալ չգիտեն, հարցրի։ Ոչ ոք։ Ճիշտ այդպես, Հարփըրն գլխով արեց։ Առաջին ձեռքբերումում թերևս 4 հոգի կարդալ գիտի։ Մեկը ես եմ։ Որ դպրոցն ես հաճախել, Քալ։ Հարցրեց Ջիմը։ Ոչ մի։ Սպասեք հիշեմ, թե ով է տառերը սովորեցրել։ Այո, իհարկե, պարաված օրիորդ Բիֆորդը, օրիորդ Մաուդի Աթքինսոնի մորաքույրը։ Ուրեմն այդքան ծեր ես։ Նույնիսկ պարոն Ֆինչից եմ ծեր, քմծիծաղեց Հարփըրն։ Չնայած հաստատ չգիտեմ, թե քանի տարով։ Մի ժամանակ ես եւ նա ուզում էինք մեր հիշողությունները փորփրել եւ հաշվել, թե քանի տարեկան եմ։ Նրանից ընդամենը մի քանի տարով իմ բաներ հիշեցի։ Ուստի դուրս է գալիս, որ նրանից այնքան էլ մեծ չեմ։ Եթե իհարկե մոռանանք այն իրողությունը, որ տղամարդկանց հիշողությունն ավելի կարճ է։ Իսկ ծննդյանը տորը երբ է, Քալ։ Ծննդյան տոների հետ եմ նշում։ Այդպես ավելի հեշտ է հիշել։ Իսկական ծննդյան օր չունեմ։ Բայց Քալ, բողոքեց Ջիմը, աթիկս իչափ ծեր չես երևում։ Սևամորթների տարիքը դժվար է գուշակել, ասաց Հարփըրն։ Գուցե նրանից է, որ կարդալ չգիտեն։ Քալ, Զիբոին դու ես սովորեցրել։ Այո, պարոն Ջիմ։ Երբ փոքր տղա էր, այստեղ նույնիսկ դպրոց չկար, բայց եւ այնպես ստիպեցի սովորել։ Զիբոն Հարփըրնի ավագ որդին էր։ Եթե ավելի շատ այդ մասին մտածեի, գլխի կընկնեի, որ Հարփըրնն արդեն առաջացած տարիքում է, քանի որ Զիբոն գրեթե չափահաս երեխաներ ունի, բայց այդ պահին մտքովս չանցավ։ Նրան էլ ես մեզպես այբենարանով սովորեցրել, հարցրի։ Ոչ, նրան ստիպում էի ամեն օր Սուրբ գրքից մի էջ կարդալ։ Հետո մի գիրք էլ կար, որով օրիորդ Բիֆորդներ կարդալ սովորեցրել ինձ։ Գրած կգամ, որ չգիտեք, թե որտեղից եմ ձեռք գցել, ասաց Հարփըրն։ Իհարկե չգիտեինք։ Եվ Հարփըրն ասաց. Ձեր պապիկ Ֆինչներ տվել։ Դու էլ ես նավահանգստից, հարցրեց Ջիմը։ Այդ մասին մեզ երբեք չես ասել։ Անշուշտ այնտեղից եմ, պարոն Ջիմ, եւ այնտեղ էլ մեծացել եմ, Բիֆորդների կալվածքի եւ նավահանգստի արանքում։ Ամբողջ կյանքում կամ Ֆինչերի մոտ եմ աշխատել, կամ Բիֆորդների, իսկ մեկում տեղափոխվեցի այն ժամանակ, երբ ձեր հայրն ու մայրն ամուսնացան։ Իսկ ինչ գիրք էր, Քալ, հարցրի։ Բլաքսթոնի մեկնաբանությունները։ Ջիմը ասես շանթահարվեց։ Ուզում ես ասել, որ դրանով ես Զիբոին սովորեցրել։ Այո, պարոն Ջիմ, Հարփըրն ամաչելով ձեռքը բերանին տարավ։ Իմ ունեցած միակ գրքերն էին։ Ձեր պապիկն ասաց, որ պարոն Բլաքսթոնը հրաշալի անգլերենով է գրել։ Ահա թե ինչու մյուսների պես չես խոսում, ասաց Ջիմը։ Որ մյուսների։ Մյուս սևամորթների։ Քալ, բայց եկեղեցում նրանց պես էիր խոսում։ Մտքովս երբեք չէր անցել, որ Հարփըրն երկրորդ ավելի հասարակ կյանք էլ ուներ։ Եվ առաջին տարօրինակ նորությունն այն էր, որ նա կարող էր նաև մեր տնից դուրս, մեզնից անջատ եւ առանձին գոյություն ունենալ։ Էլ չեմ ասում, երկու լեզվի տիրապետել։ Քալ, հարցրի։ Էլ ինչու ես նեգրավարի խոսում այդ ձերոնց հետ, եթե գիտես, որ դա ճիշտ չէ։ Դե նախ եւ առաջ ես ինքս սևամորթ եմ։ Բայց դա չի նշանակում, որ պետք է խոսես այն դեպքում, երբ լեզուն ավելի լավ գիտես, ասաց Ջիմը։ Հարփըրն թեքեց լայնեզր գլխարկն ու ծոծրակը քորեց, հետո գլխարկը զգուշությամբ բակաճների վրա իջեցրեց։ Իրոք դժվար է բացատրել, ասաց նա։ Ենթադրենք, դուք եւ սրաչուկը տանը սևամորթների պես խոսեիք։ Տեղին չէր լինի, չէ՞։ Իսկ եթե ես եկեղեցում կամ հարևաններից հետ սպիտակամորթների պես խոսեմ, նրանք կմտածեն, որ երևակայում եմ ինձ եւ Հռոմի պապից ավելի կաթոլիկ եմ ուզում երևալ։ Բայց Քալ, ինքդ ավելի լավ գիտես, թե ճիշտը որն է, ասացի։ Եվ պարտադիր չէ ցուցադրել այն ամենը, ինչ գիտես։ Կնոջը սազական չէ։ Եվ երկրորդ, մարդկանց դուր չի գալիս, երբ իրենց կողքին այնպիսի մեկը կա, որ իրենցից շատ բան գիտի։ Դա գրգռում է նրանց։ Իսկ ճիշտ խոսելով նրանց չես փոխի։ Դրա համար էլ անհրաժեշտ է, որ նրանք սովորելու ցանկություն ունենան։ Եվ եթե նման ցանկություն չունեն, ոչինչ չես կարող անել։
Կամ բերանդ պետք է փակ պահես, կամ էլ նրանց լեզվով խոսես։ Քալ, կարելի է երբեմն քեզ հետ տեսնվել։ Նա գլուխը կախեց եւ ինձ նայեց։ Տեսնվեք, աղջիկս, ես եւ դու ամեն օր տեսնվում ենք։ Քո տանը, ասացի, երբեմն աշխատանքից հետո։ Աթիքսը կբերի ինձ։ Խնդրեմ, երբ կցանկանաս, ասաց նա, ուրախ կլինենք քեզ հյուր ընդունելու։ Քայլում էինք մայթով, անցնում էինք Ռադլիների տան կողքով։ Պատշգամբին նայեք, ասաց Ջիմը։ Ռադլիների տանը նայեցի, ակնկալելով, որ տեսնելու եմ, թե ինչպես է խորհրդավոր բնակիչ արևկող լինում ճոճանակի մեջ։ Ճոճանակը դատարկ էր։ Մեր պատշգամբը նկատի ունեմ, ասաց Ջիմը։ Փողոցով ներքև նայեցի։ Ճոճաթորին նստած էր ինքնասիրահարված, ձիգ ու անհողտող թորաքույր Ալեքսանդրան այնպես, ասես ամբողջ կյանքում ամեն օր հենց այդտեղ էր նստել։ Անի Խալաֆյան, Չարենցավան։ Այդքան բան, իսկ երբ Հարփըրն հարցրի, ինչու ինձ սկեցրեց։ Աթիքսը մտախոհ ինձ նայեց։ Դա երբ է եղել։ Դե այն օրը, երբ վերադառնում էինք եկեղեցի։ Հարփըրն հարցրին, թե դա ինչ է նշանակում, նա ասաց, որ քեզ հարցնեմ, բայց մոռացել էի։ Դրա համար էլ հիմա եմ հարցնում։ Այժմ լրագիրն արդեն նրա ծնկներին էր։ Մի անգամ էլ պատմիր, խնդրում եմ, ասաց։ Մանրամասն պատմեցի, թե ինչպես են Հարփըրնայի հետ եկեղեցի այցելել։ Աթիքսին կարծես դուր եկավ, սակայն Ալեքսանդրա հորաքույրը, որ անկյուն էր քաշվել եւ սուսուփուս ազեղնագործում էր, ձեռագործն իսկույն ցած դրեց եւ աչքերն ինձ վրա չռեց։ Ուրեմն այն կիրակի բոլորդ Հարփըրնայի եկեղեցուց էիք վերադառնում։ Ջիմն ասաց. Այո, տիկին, նա էր մեզ տարել։ Ինչ որ բան հիշեցի։ Այո, եւ խոստացա, որ մի օր իր տուն հյուր եմ գնալու։ Աթիքս, հենց այս կիրակի էլ կգնամ, եթե ստացվի։ Կարելի է։ Քալն ասաց, որ իմ հետևից կգա, եթե մեքենայով չի կարելի, շրջվեցի դեպի Աթիքսը, որպեսզի հորաքրոջս ուղղված նրա հապճեպ հայացքը բռնեմ, բայց արդեն ուշ էր, եւ ասացի. Ձեզ չէի հարցնում։ Աթիքսը թեև խոշորամարմին էր, բայց իմ ճանաչած բոլոր տղամարդկանցից ամենաարագն էր վերցածքում բազկաթոռից կամ դրա մեջ հայտնվում, եւ նա արդեն ոտքի էր ելել։ Ներողություն խնդրիր հորաքրոջիցդ, ասաց նա։ Նրան չէի հարցնում, քեզ էի հարցնում։ Աթիքսը գլուխը շրջեց եւ առողջ աչքերով այնպես նայեց, որ պատին ծեփվեցի եւ ձայնն էր անողոք։ Նախ ներողություն խնդրիր հորաքրոջիցդ։ Ներեցեք հորաքույր, մրթացի։ Եվ երկրորդ, ասաց հայրս, ականջիդ օղ արա, պետք է ենթարկվես Հարփըրնային, պետք է ենթարկվես ինձ, քանի դեռ հորաքույրդ մեզ հետ է ապրում, պետք է ենթարկվես նրան, հասկացար։ Հասկացել էի մի պահ, մտածեցի ու եզրակացրի, որ միակ ճանապարհը, որով կարող էի հետ քաշվել, պահպանելով վիրավորված արժանապատվությունս, լոգասենյակ գնալն էր, որտեղ այնքան երկար մնացի, որ նրան ստիպեցի մտածել, թե իսկապես դրա կարիքն ունեի։ Վերադառնալով ոտքս կախկցեցի, նախասրահում եւ ականջ դրեցի հյուրասենյակում տեղի ունեցող բուռն քննարկմանը։ Կիսաբաց դռնից տեսնում էի բազմոցին նստած Ջիմին, որ դեմքը թաքցրել էր ֆուտբոլային ամսագրի հետևում եւ գլուխն այնքան արագ էր աչ ու ձախանում, կարծես ամսագրի էջերի վրա թենիսի կենթանի մրցամարտ է դիտում։ Նրա հարցում պետք է ինչ-որ բան ձեռնարկես, ասում էր Ալեքսանդրիա հորաքույրը։ Ամեն ինչ չափից դուրս ինքնահոսի ես թողել եւ չափից ավելի երկար։ Ոչ մի վատ բան չեմ տեսնում այն բանում, որ թույլ եմ տալիս գնա։ Այնտեղ քալը նույնքան լավ կհետևի, որքան այստեղ։ Ով էր նա, որի մասին խոսում էին։ Հանկարծ սիրտս նվաղեց։ Այդ նան ես եմ։ Անասերի մոտ զգացի վարդագույն, բամբակի հագուստով լցված բանտային պահարանի օսլայացած պատերը եւ կյանքում երկրորդ անգամ մտքովս անցավ փախչել անհապաղ։ Աթիքս, լավ է, որ բարի սիրտ ունես։ Քեզ հետ հեշտ է, բայց նաեւ դուստր ունես, նրա մասին պետք է մտածես։ Դուստր, որ արդեն հասակ է առնում։ Հենց այդ մասին էլ մտածում եմ։ Եվ մի փորձիր խույս տալ։ Ուշ թե շուտ առնչվելու ես դրա հետ։ Գուցե հենց այդ Ալեքսանդրիա, Հարփըրնային չի հեռանա մեր տնից, քանի դեռ ինքը չի ցանկացել։ Գուցե դու այլ կարծիքի
քեզ, բայց այս տարիների ընթացքում ես չէի կարողանա առանց նրա գլուխ հանել։ Նա մեր ընտանիքի հավատարիմ անդամն է եւ ուղղակի պարտավոր ես ընդունել այդ իրողությունն այնպես, ինչպես կա։ Բացի այդ, քույրիկս, չեմ ուզում, որ կաշկիցը դուրս գաս հանուն մեզ, դրա կարիքը չկա։ Մենք դեռ Քալփըրնիայի կարիքն այնքան ունենք, որքան միշտ ենք ունեցել։ Բայց աթիքս, ասեմ նաև, որ չեմ կարծում, թե երեխաները դույզն ինչ տուժել են նրա խնամակալությունից, եւ եթե նույնիսկ որևէ բան է եղել, նա ինչ որտեղ ավելի խիստ է վերաբերվել նրանց, քան հարազատ մայրը կվերաբերվեր։ Երբեք բարձի թողի չի արել նրանց, մատների արանքով չի նայել, ինչպես սևամոր դայակների մեծ մասը։ Ջանացել է երեխաներին կրթել իր հոգով, իսկ քալը բարի հոգի ունի։ Մի բան էլ երեխաները սիրում են նրան։ Կրկին շունչը ստեղ նկավ, ոչ թե իմ, այլ Քալփըրնիայի մասին էին խոսում։ Ասաց վերակենդանացած հյուրասենյակ մտա։ Աթիքսն առանձնացել է լրագրի հետևում, իսկ Ալեքսանդրը հորաքույրը ձեռագործն էր բսկտում։ Պնկ, պնկ, պնկ։ Նրա ասեղը խրվում էր պիրկ ձգված օղակի մեջ։ Ապա դադար առավ։ Ավելի ձգեց կտորը եւ դարձյալ պնկ, պնկ, պնկ մոլեկնել էր։ Ջիմը տեղից վեր կացավ եւ դանդաղ անցավ գորգի վրայով։ Նշան արեց, որ իրեն հետևեմ։ Ինձ իր սենյակը տարավ եւ ամուր ծածկեց դուռը։ Դեմքը մռայլ էր։ Կռվեցին սրաչուկ։ Այդ օրերին Ջիմն ու ես շատ էինք կռվում, բայց երբեք չէի լսել կամ տեսել, որ որևէ մեկը վիճեր Աթիքսի հետ։ Սփոփիչ տեսարան էր։ Սրաչուկ, աշխատիր հորաքրոջը չհակառակվել, լսում ես։ Աթիքսի դիտողությունները դեռ թարմ էին ինձ, խանգարեցին Ջիմի հարցի մեջ խնդրանքի երանգ զգալ։ Նորից պոզերս ցցեցի։ Փորձում ես ինձ թելադրել, թե ինչ անեմ։ Չէ, հիմա ախր Աթիքսի գլուխը խառն է, առանց մեզ էլ շատ հոգս ունի։ Որքան շատ, չէր երևում, որ Աթիքսի գլուխն առանձնապես խառն էր։ Թոմ Ռոբինսոնի գործի պատճառով նրա հոգին բերանն է եկել։ Ես էլ ասացի, որ Աթիքսը ոչ մի հոգս չունի, իսկ դատական գործի համար շաբաթական ընդամենը 1 օր ենք անհանգստանում, հետո այդ ամենն անցնում է։ Նրանից է, որ ամեն բան շատ կարճ ես մտապահում, ասաց Ջիմը, իսկ մեծերի մոտ ուրիշ է։ Մենք արդեն այդ ժամանակ նրան խելագարացնող գոռոզությունն անտանելի էր դարձել։ Ոչինչ չէր ուզում անել, միայն կարդալ ու մենակ թրև գալ։ Չնայած այն ամենը, ինչ ընթերցում էր, հետո ինձ էր փոխանցում, բայց մի առանձնահատկություն կար։ Նախկինում այդպես էր վարվում, որովհետև մտածում էր, թե կհավանեմ, իսկ հիմա հանուն իմ կրթության ու դաստիարակության։ Հոպ, Ջիմ, ում տեղն ես դրել քեզ։ Լսիր, թե ինչ եմ ասում, սրաչուկ, եթե էլի հագաճառես հորաքրոջը, ծեծ կուտես։ Այդ լսելով այլևս չդիմացա։ Այ դու գրողի տարած մորֆոդիտ, կսպանեմ քեզ։ Նստած էր մահճակալին եւ հեշտությամբ ճանկեցի ճակատի մազերն ու բռունցքով բերանին հագցրի։ Ապտակեց ինձ։ Իսկ ես փորձեցի մի հատ էլ ձախով նստեցնել, բայց փորի ստացա հարվածից հատակին փռվեցի։ Շունչս համարյա կտրվում էր, բայց դա կարևոր չէ, հարված ոնց որ այնքան էլ մեծ ու հզոր չես, չէ, ճչացի ու նորից վրա պրծա։ Նա դեռ մահճակալի վրա էր եւ չկարողացա ամուր դիրք բռնել, դրա համար էլ թափով նրա վրա ընկա։ Եվ սկսեցի խփել, քաշքշել, կսմթել եւ ճանկռել։ Սկսեցինք բռունցքներով, բայց վերածվեց քաշքշոցի։ Դեռ շարունակում էին կռվել եւ Աթիքսը բաժանեց մեզ։ Վերջ տվեք, ասաց նա, երկուսդ էլ անմիջապես գնացեք քնելու։ Այ այդպես, ասացի Ջիմին։ Նրան էլ ինձ հետ նույն ժամին քնելու ուղարկեցին։ Ով սկսեց, հարցրեց Աթիքսն ասեց համակերպված։ Ջիմը։ Ուզում էր ինձ հրամայել, թե ինչ պետք է անեմ։ Հիմա նրան էլ պետք է ենթարկվեմ, հա։ Աթիքսը ժպտաց։ Եկեք այսպես պայմանավորվենք։ Կենթարկվես Ջիմին, երբ նա կկարողանա քեզ ստիպել։ Արդար է։ Ալեքսանդրի հորաքույրը նույնպես ներկա էր, բայց լռում էր, եւ երբ Աթիքսի հետ իջնում էի նախասրահով, լսեցինք, թե ինչպես ասաց։ Ահա, խնդրեմ, սա էլ քեզ կենթանի օրինակ, ինչի մասին է ասում էի, արտահայտությունը, որը կրկին միավորեց մեզ։ Մեր սենյակներն իրար մեջ էին, եւ երբ դրանց բաժանող դուռը բացեցի, Ջիմն ասաց. Բարի գիշեր, սրաչուկ։ Բարի գիշեր, մրթմրթացի եւ խարխափելով անցա սենյակով, որպեսզի լույսը վառեմ։ Եվ մահճակալի կողքով էի անցնում ինչ-որ տակ, առանցքական ու բավական ապուխան։
Սաթենիկ Բալաբեկյան, խնդրեմ։ Լույսը վառեցի և մահճակալիս մոտ հատակին նայեցի։ Այն ինձ տրորել է այլևս այնտեղ չէր։ Ջիմի դուռը թակեցի։ Ինչ է եղել, ասաց նա։ Երբ դիչում ես, օդն ինչպիսին է։ Մի տեսակ կոշտ, ծառը, հողոտ, ինչու ես հարցնում։ Ինձ թվում է մահճակալիս տակ օձ կա, կարող ես գալու նայել։ Գլխիս սարքում ես։ Ջիմը բացեց դուռը։ Միայն գիշերազգեստի ներքևի մասն էր հագին։ Ոչ առանց գոհունակության նկատեցի, որ ձեռքիս մատնահոդերի հետքը դեռ նրա բերանի վրա էր։ Երբ տեսա, որ լուրջ եմ խոսում, ասաց. Բայց եթե կարծում ես, որ հենց այնպես կկրանամ ու երեսս օդին դեմ կտամ, չարաչար սխալվում ես։ Մի րոպե սպասիր։ Խոհանոց գնաց և վերադարձավ ավելը ձեռքին։ Ավելի լավ է մահճակալի վրա բարձրանաս, ասաց։ Քո կարծիքով իրոք օձ է, հարցրի, արդեն մտածելու առիթ էր։ Մեր տները նկուղ չունեին, գետնից մի քանի ֆուտ էին բարձր, հենված էին քարերի վրա և տան մեջ սողունների հայտնվելը ծանոթ բան էր, չնայած սովորական չէր։ Օրիոտ Ռեյչել Հավերֆորդն ամեն առավոտ մի բաժակ անխառն վիսկի էր խմում և արդարանում էր, թե այդպես էլ չի թոթափել վախը, որ ապրել է, երբ կիսազգեստը կախելու համար բացել է ննջասենյակի պահարանը և տեսել, որ օձը կծկված հանգչում է լվացքի սպիտակեղանի վրա։ Որպեսզի ստուգեր, Ջիմն ավելս հայեցրեց մահճակալի տակ։ Մահճակալի ոտնամասի վերևից ցած նայեցի, որ տեսնեմ, թե օձը դուրս կսողա։ Դուրս սողացող չեղավ։ Ջիմն ավելի խոր ներս տարավ ավելը։ Օձերը շվացնում են։ Էստեղ օձ չկա, ասաց Ջիմը, մարդ է։ Հանկարծ մի դարչնագույն կեղտոտ կապոց դուրս թռավ մահճակալի տակից։ Երբ այն հայտնվեց, Ջիմը բարձրացրեց ավելն ու մազ մնաց, որ դիլի գլխին իջեցներ։ Ողորմած տեր, ակնածանքով ասաց Ջիմը։ Հետևում էինք, թե դիլն ինչպես էր մաս-մարս դուրս սողում մահճակալի տակից։ Հազիվ էր գունդուկծիկ խցկվել։ Ոտքի ելավ, ուղղեց ուսերը, կոճաբնի մոտ շարժեց ոտնաթաթերը, հետո տրորեց պարանոցը։ Արյան շրջանառությունը վերականգնվեց և նոր միայն ասաց. Ողջույն։ Ջիմը կրկին աստծուն դիմեց, լեզուս կապ էր ընկել։ Սոված մեռնում եմ, ասաց դիլը, ուտելու բան կա։ Ասես երազի մեջ խոհանոց գնացի։ Նրա համար մի քիչ կաթ բերեցի և եգիպտացորենի կես տապակա հաց, որ ընթրիքից էր մնացել։ Դիլն անմիջապես խժռեց, սովորականի պես ծավելով առջևի ատամներով։ Վերջապես վերագտա խոսելու ունակությունս։ Ինչպես ես այստեղ հայտնվել։ Ոլոր-մոլոր ճանապարհներով, հացից թարմացած և ուժ հավաքած, դիլը սկսեց իր պատմությունը։ Նոր հայրը, որ չի սիրում նրան, շղթայել և թողել է նկուղում, որպեսզի սովամահ լինի։ Մրիդիանում տները նկուղ ունեն։ Բայց նա թաքուն ողջ է մնացել շնորհիվ Հում Սիսերի, որը մոտերքով անցնող և նրա օգնության ճիչերը լսած մի գյուղացի է տվել։ Բարի մարդը մի կոծ Սիսերը պատիճ առ պատիճ ներս է հրել օդանցքից։ Դիլն էլ կարողացել է ինքնուրույն ազատվել պատի միջից դուրս քաշելով սղթաները։ Ձեռնակապերով քայլել է Մրիդիանից 2 մղոն հեռավորության վրա, որտեղ փոքրիկ գազանանոց է գտել, ուր նրան բարձել են որպես ուխտ լվացնող։ Գազանանոցի հետ ճամփորդել է ամբողջ Միսիսիպիով, մինչև նրա անսխալական զգացողությունը հուշել է, որ Ալաբամա նահանգի Աբդ գավառում է, ուղիղ Մեյքոմի դիմացի գետափին։ Ճանապարհի մնացած մասը ոտքով է անցել։ Բա այստեղ ոնց ընկար, հարցրեց Ջիմը։ Մոր քսակից $13 է վերցրել։ Մրիդիանում նստել է ժամը 9-ի գնացքը և իջել է Մեյքոմի հանգուցակայարան։ Մինչև Մեյքոմ քաղաք 14 մղոն է, որից 10-11-ը քայլել է։ Այն էլ ոչ թե խճուղով, այլ մացառուտներով, վախենալով, որ ոստիկանությունն իրեն է փնտրում, իսկ մնացած ճանապարհը բամբակ տանող սարի պոչից կախված է անցել։ Իմ մահճակալի տակ, իր կարծիքով, պառկել է 2 ժամից ավելի։ Ճաշասենյակից լսել է մեր ձայներն ու ափսեներին սարկվող պատառաքաղների չխչխկոցը, որ խելագարեցրել է նրան։ Նրան թվացել է, թե Ջիմն ու ես երբեք չենք քնի, մտքով անցել է դուրս թռչել մահճակալի տակից և օգնել ինձ, որ ծեծեմ Ջիմին, քանի որ Ջիմն արդեն շատ է մեծացել, բայց իմացել է, որ պարոն Ֆինչը շատ շուտով բաժանելու է մեզ և մտածել է, որ ավելի լավ է տաքստոցից դուրս չգա։ Նա հալից ընկել էր, անհավատալի կեղտոտ էր և կարծես իր տանն էր։ Ձերոնք չգիտեն, չէ՞ որ էստեղ ես, ասաց Ջիմը։ Կիմանայինք, եթե փնտրեին քեզ։ Մտածում եմ, որ մինչև հիմա Մրիդիանի բոլոր կինոթատրոնները ոտքի տակ են տալիս, քմծիծաղեց Դիլը։ Պետք է գոնե մորդ ասես տեղդ, խոսեց Ջիմը։ Տեղյակ բայց, որ էստեղ ես։ Դիլն աչքերը ոլորեց Ջիմի վրա և Ջիմը խոնարհեց հայացքը։ Հետո Ջիմը տեղից վեր կացավ և դրժեց դեռևս մանկությունից եկող մեր կանոնը։
դուրս գնաց սենյակից եւ իջավ նախասրահով։ Աթիքս, հերվից լսվեց նրա ձայնը, կարող եք մի րոպե այստեղ գալ, պարոն։ Քրտնաշաղախ կեղտի տակ Դիլի դեմքը գունատվեց։ Ես կարկամեցի։ Աթիքսն արդեն դռների մեջ էր։ Նա դեպի սենյակի կենտրոնը շարժվեց, ապա կանգնեց ձեռքերը գրպաններում եւ վերից վար զննեց Դիլին։ Վերջապես կարող էր կրկին խոսել։ Ոչինչ, Դիլ, երբ ցանկանաս, որ ինչ-որ բան իմանաս, կասի։ Դիլն ինձ նայեց։ Ուզում եմ ասել, խնդիր չկա, ասացի։ Գիտես, որ նա քեզ չի նեղացնի, եւ գիտես, որ Աթիքս ինձ պետք չէ վախենալ։ Ես չեմ վախենում, մրթմրթաց Դիլը։ Վրաս կգամ, որ պարզապես քաղցած ես։ Աթիքսի ձայնը սովորականի պես չոր էր եւ բարեհամբույր։ Ծրաչուկ, եգիպտացորենի սարած դապակահացից ավելին չենք կարող առաջարկել, չէ։ Լավ կերակրիր երիտասարդին։ Իսկ երբ վերադառնա, կտեսնենք, թե ինչ ենք անելու։ Պարոն Ֆինչ, մորաքույր Ռեյչել, ինչ ասեք, ինձ հետ չուղարկեք, խնդրում եմ, պարոն, մեկ է, էլի կփախչեմ։ Հանդարտվիր զավակս, ասաց Աթիքսը, քեզ ոչ ոք ոչ միտեղ չի ուղարկի, միայն քնելու, այն էլ շատ շուտով։ Պարզապես կգնամ եւ օրիորդ Ռեյչելին կզգուշացնեմ, որ այստեղ ես, եւ թույլտվություն կխնդրեմ, որ այս գիշեր մեզ մոտ մնաս։ Ուզում ես, չէ։ Եվ շնորհարագավառի մի մասը դրա տերերին վերադարձնել, թե չէ հողի էրոզիան արդեն մեծ չափերի է հասնում։ Դիլը սառած հայացքով հորս հեռացող մարմնին էր հետևում։ Կատակում է, ասացի, ուզում է ասել, որ պետք է լողանաս։ Տեսար ասում էի, չէ, քեզ չի նեղացնի։ Ջիմը կանգնել էր սենյակի անկյունում, դավաճանի պես, ինչպես հենց իրականում էլ կար։ Դիլ, պարտավոր էի նրան ասել, խոսեց նա, չի կարելի մորից գաղտնի տնից 300 մղոն հեռու փախչել։ Առանց բառասելու հեռացանք։ Դիլը կերավ ու կերավ։ Վերջին անգամ նախորդ երեկո էր կերել։ Ունեցած ամբողջ փողը ծախսել էր տոմսի վրա։ Գնացք էր նստել, ինչպես շատ անգամ էր արել։ Զարնասրտորեն շատախոսել էր ուղեկցորդի հետ, որին վաղուց է ճանաչում։ Բայց Դիլն այնքան համարձակություն չէր ունեցել, որ միայնակ ճանապարհորդող երեխաների մասին օրենքի օգնությանը դիմեր, համաձայն որի, եթե երեխան կորցրել է ունեցած փողը, Արմինե Զաքարյան, Չարենցավան։ Ուղեկցորդը պարտավոր է նրան այնքան փող տալ, որը կբավարարի սնվելու համար, եւ երեխայի հայրը կփոխհատուցի նրան գծի վերջում։ Դիլը բերանը լցրեց, ինչ որ մնացել էր ընթրիքից, եւ ձեռքը դեպի պահարանը մեկնեց, որտեղ ապուխտող լոբու տուփն էր, երբ օրորդ Ռեյչելը Հիսուս Քրիստոսը սկիզբ առավ նախասրահում։ Դիլը դողաց նապաստակի պես։ Նա քաջաբար դիմացավ մորաքրոջ, դեռ սպասիր քեզ տուն կտանեմ, հետո ծնողներդ անհանգստությունից խելագարվել են բարերին, հետո հանգիստ ընդունեց քո ներսում հարիսներն են գլուխ բարձրացրելը, ապա ժպտաց, երբ լսեց. դե լավ, կարծում կարող ես մի գիշեր էլ մնալ, եւ պատասխանեց կրկախառնությանը, որին վերջապես արժանացել էր։ Աթիքսը նոցը դեպի ճակատը հրեց եւ տրորեց. գնա, ինձ մենակ թող։ Հաջորդ օրը հոգնել է, ասաց Ալեքսանդրահորական։ Առաջին բառերը, որ արտասանեց, կարծես ժամեր շատ կողքին էր, բայց ենթադրում եմ, իսկ հիմա հոգնելու։ Թեկնել էր այնտեղ, եւ տարակուսեցի։ Նրանց ուղեցիկ ճաշասենյակում, Աթիքսը փախուր, ականջներից հասավ նրա խնդմնդոցը, տեսնենք, թե հաջորդ 2 ժամը ինչեր կբերի։ Քանի որ ամեն ինչ բավական բարեհաջող ստացվեց, Դիլն ու ես որոշեցինք քաղաքավարի վերաբերվել Ջիմին, բայց այդ Դիլը նրա սենյակում էր քնելու։ Այդպես որ ուզած չուզած պետք է նրա հետ խոսեինք։ Հակա գիշերազգեստս մի քիչ կարդացի, զգացի, որ աչքերս փակվում են։ Դիլն ու Ջիմը ծպտուն չէին հանում։ Երբ սեղանի լամպը հանգցրի, Ջիմի դռան տակից լույսի նշույլ չերևաց։ Հավանաբար բավական երկար է, քանի որ երբ ցնցելով արդրին, մայր մտնող լուսնյակն էր աղոտ լուսավորում սենյակը։ Մի քիչ քաշվիր, սրաչուկ, նրա կարծիքով պարտավոր էր ասել, քրթմնջացի։ Մի չարա, Դիլն անկողնես մտավ։ Արթնացել ես։ Արդեն արթնացել էի, բայց քնաթաթախ էի։ Եվ ինչու այդ արեցիր, պատասխան չեղավ։ Ասում եմ, ինչու տնից փախար։ Իսկապես նա այնքան արգահատելի է,
բան ասում ես։ Իսկ նավակը սարքեցիք, որ գրել եք, թե ուզում եք սարքել, ոչ սարքում էր։ Թքի բարձրացա, վրա հենվեցի և դեմել։ Մեծեն իրենց բոլոր ասածներ չեն անում, հազիվ կեսը։ Դրա համար չէր, նա պարզապես նրանք իզնով չեն հետաքրքրում։ Տնից ավելի տարօրինակ պատճառ դեռ չի լսել։ Ոնց թե, դե ամբողջ ժամանակ դասում են, իսկ երբ նույնիսկ տանն են, իրար հետ փակվում են սենյակում։ Այնտեղ ինչ են անում, ոչ մի բան, հենց այնպես նստում են ու կարդում, բայց չեն էլ ուզում, որ իրենց կողքը լինեմ։ Բարձր դեպի մահճակալի գլուխը հրեցի և նստեցի։ Գիտես ինչ կա, ես էլ էի որոշել այս գիշեր փախչել, որովհետև մերոնք բոլորն այնտեղ են։ Մարդ չի ուզում, որ բոլորն ամբողջ օր համբերատար շունչ քաշեց, ավելի շուտ մեղրաչեց։ Բարի գիշեր։ Աթիքսն ամբողջ օրը դրսում է, երբեմն նաև մինչև գիշեր։ Մեկ օրենսդիր ժողովում է, մեկ էլ չգիտես որտեղ։ Եվ չես ուզում, որ ամբողջ ժամանակ կողքդ լինեն։ Դիլ, բայց եթե կողքդ են, ոչինչ չես կարող անել։ Դա չեմ ասում։ Մինչ դիլը բացատրում էր, մտածեցի, իմ կյանքն ինչպես կընթանար, եթե Ջիմն ուրիշ մարդ լիներ, նույնիսկ տարբեր այս մեկից, որ հիմա է դարձել, կամ էլ ինչ կանեի, եթե իմ ներկայությունը, օգնությունը ու խորհուրդները Աթիքսին հարկավոր չլինեին։ Չէ, առանց ինձ նա իսկի մի օր էլ չի դիմանա։ Նույնիսկ Քալփրինյան գլուխը կկորցնի, մինչև որ կրկին նրանց հետ չլինեմ։ Նրանք իմ կարիքն ունեն։ Ճիշտ չես ասում, Դիլ, ձերոնք առանց քեզ չեն դիմանա, պարզապես երևի քեզ վրա չարացել են։ Ուզում ես ասեմ, ինչ անես։ Մթության մեջ Դիլի ձայնը հետզհետե ավելի հաստատուն էր դառնում։ Գիտես ինչ կա, ահա թե ինչ եմ փորձում բացատրել։ Նրանց համար իրոք շատ ավելի լավ է առանց քեզ, ոչնչով չեմ կարող օգնել նրանց։ Նրանք չար չեն։ Ինչ որ ուզում եմ, ինձ համար առնում են, բայց հետո ասում են. դե վերջ, վերցրու եւ գնա խաղա։ Մի սենյակ լիքը զբաղմունք ունես, քեզ համար գիրք են գնել, գնա ու կարդա։ Դիլը փորձեց ավելի թավ ձայնով խոսել։ Տղա չես, տղաները տանը չեն նստում ու ծնողներին զզվեցնում, դուրս են գնում եւ մյուս տղաների հետ բեյսբոլ են խաղում։ Հետո Դիլը սկսեց կրկին իր ձայնով խոսել. չէ, չար չեն, ամփուրում են ինձ գիշերին եւ բարի լույսին եւ հրաժեշտ են տալիս գրկում ու ասում, որ են ինձ, սրաչուկ, արի մեզ համար երենք, որտեղից։ Դիլը լսել էր, որ մի մարդ կա, փոքրիկ նավակ ունի եւ թիավարում է նավակը դեպի մշուշապատ կղզին, որտեղ շատ մանկիկներ կան, կարելի է նրան պատվիրել, որ մի հատ սուտ է, հորաքույրն ասում է, որ Աստվածն է ծխնելույզից ցած գցում, որքան հիշում եմ, պես էլ ասած, այդ անգամ հորաքույրը բարի տալով էր խոսում, այդպես էլ չէ, երեխաները իրարից են ունենում, բայց նա էլ կա, նա շատ մանկիկներ ունի, որ պարզապես սպասում են, որպեսզի իրենց ստացնեն եւ նա ապրելու շունչ նրանց։ Դիլը դարձյալ վերացել էր։ Նրա երասկոտ գլխում հրաշքներ էին լողում։ Նա հասցնում էր երկու գիրք կարդալ, մինչև ես մեկը կավարտեի, բայց իր հորինած կախարդական պատմություններն էին նախընտրում։ Կայծակից արագ էր գումարում եւ հանում, բայց գերադասում էր սեփական մութուլույս աշխարհը, աշխարհ, որտեղ մանկիկները քնած են եւ սպասում են, որ իրենց քաղեն պաղորդյան շուշանների պես։ Ինքն իր հետ խոսում էր մեղմիկ, մինչև կքներ եւ ինձ էլ կտաներ իր հետ։ Սակայն նրա մշուշապատ կղզու հանդարտության մեջ հանկարծ վեր խոյացավ տխուր դարչնագույն դռներով գորշավուն տան խամրած պատկերը։ Դիլ, ինչ ես կարծում, Բոբորատլին ինչու երբեք տնից չի փախչում։ Դիլը խոր հառաչեց եւ թիկունք արեց, երևի փախչելու տեղ չունի։ Անահիտ Առաքելյան, Չարենցավան։ Առաքելյան։ Լավ, մենք նկար որ հեռախոսը հա? Ալո։ Բախի Անահիտի ձայնը չի լսվում։ Բարև ձեզ։ Լավ, դուք ինչպես եք։ Հա, լսում եմ ձեզ։
Անահիտ չենք լսում ձեզ, ձեր միկրոֆոնը միացրեք։ Բազմաթիվ հեռախոսազանգերից Պաշտպանյանի կողմից բազմաթիվ արդարացումներ վկայակոչելուց եւ նրա մոր ներում հայցող բավականաչափ երկար նամակից հետո որոշվեց. Դիլը կարող է մնալ։ Մեկ շաբաթ ապրեցինք խաղաղ։ Դրանից հետո կարծես մեր գլխավերևում մղձավանջի ամպեր էին կուտակվում եւ այդ ամենը սկսվեց մի անգամ իրիկնամուտին ընթրիքից հետո։ Դիլը դեռ մեր տանն էր։ Ալեքսանդրա հորաքույրը սենյակի անկյունում էր իր բազկաթոռի մեջ։ Աթիքսը իր։ Ջիմն ու ես հատակին նստած կարդում էինք։ Շաբաթն անցել էր հաշտ ու խաղաղ, ես հնազանդ էի եղել հորաքրոջս։ Ծառատանը խաղալու համար Ջիմն արդեն մեծ էր, բայց Դիլին ու ինձ օգնեց, որ նոր սանդուղք ծարքենք պարանից։ Դիլը տարված էր Բոբորադլիին տնից դուրս հանելու մեզ համար անվնաս եւ անչափ վստահելի ծրագրով։ Նրանց ետնադռնից մինչև տան դիմացի բակը կիտրոնի սառնաշաքար ենք շեղ տալիս եւ նա մրջյունի պես գալիս է դրա հետքով։ Դուռը թակեցին։ Ջիմը գնաց բացելու եւ ասաց, որ պարոն Հեքթեյթն է եկել։ Ներս հրավիրեիր, ասեց Աթիքսը։ Հրավիրեցի, բայց բակում ուրիշ մարդիկ էլ կան, ուզում են, որ ինքդ դուրս գաս։ Մեյքոմում հասուն մարդիկ տան դիմացի բակում հավաքվում են միայն երկու դեպքում՝ մահվան կամ հաշիվ պարզելիս։ Տարակուսեցի, ով է մահացել։ Ջիմն ու ես դեպի մուտքի դուռը շարժվեցինք, բայց Աթիքսը բղավեց. Հապամի տուն մտեք։ Ջիմը հանգցրեց հյուրասենյակի լույսը եւ քիթը պատուհանի ապակուն սեղմեց։ Ալեքսանդրա հորաքույրն առարկեց. Մի րոպե հորաքույր, միայն տեսնեմ, թե ովքեր են, ասաց Ջիմը։ Դիլն ու ես մյուս պատուհանին մոտեցանք։ Աթիքսն մարդկանց մեծ ամբոխի մեջ էր շրջապատված եւ բոլորը կարծես միաժամանակ էին խոսում։ Վաղը նրան գավառային բանտ կտեղափոխեմ, ասում էր պարոն Թեյթը։ Չեմ ուզում, որ անախորժություններ լինեն, չնայած չեմ կարող երաշխավորել, որ դրանից զերծ կմնանք։ Հիմարություն չանեք, հեկ, ասաց Աթիքսը։ Սրան Մեյքոմ կասեն։ Ասացի, որ անհանգստանում եմ։ Հեկ, ախր հենց դրա համար էլ դատը հետաձգել ենք, պարզապես վստահանանք, որ անհանգստանալու պատճառ չկա։ Այսօր շաբաթ է, ասաց Աթիքսը։ Դատը հավանաբար երկուշաբթի օրը կլինի։ Մի գիշեր կարող եք պահել, չէ՞։ Չեմ կարծում, թե Մեյքոմում կգտնվի մեկը, որ ինձ կմեղադրի պաշտպանյալիցս չհրաժարվելու համար, այն էլ այս դժվար ժամանակներում։ Շուրջ բոլորը ցնծության մրմունջներ տարածվեցին, որ անմիջապես էլ մարեցին, երբ պարոն Լինքդեյզն ասաց. Տեղացիներից ոչ ոք տեղից չշարժվի։ Ինձ հին Սարմի հրոսակախումբն է անհանգստացնում։ Իսկ չեք կարող, ինչպես էր կոչվում հեկ, գործի տեղափոխության մեկ ուրիշ գավառ, ասաց պարոն Թեյթը։ Հիմա դա էլ առանձնապես օգուտ չի բերի, չէ՞։ Աթիքսն ինչ-որ բան ասաց, որը սակայն չլսվեց։ Դեպի Ջիմը շրջվեցի, բայց նա ձեռքով արեց, որ ձայն չհանեմ։ Եվ հետո, ասում էր Աթիքսը, այդ ամբողից չեք վախենում, չէ՞։ Գիտեք, ինչի են վերածվում մարդիկ, երբ լակում են։ Սովորաբար կիրակի օրերը չեն խմում, օրվա մեծ մասը եկեղեցում են, ասաց Աթիքսը։ Չնայած սա արտակարգ դեպք է, ասաց ինչ-որ մեկը։ Դրսում անվերջանալի դզոց ու բզոց էր, իսկ հորաքույրն ասաց, որ եթե Ջիմը հյուրասենյակի լույսը չվառի, կխայտառակի մեր ընտանիքը։ Ջիմը չընթարկվեց։ Նախ չեմ հասկանում, թե ինչու այդ գործի մեջ մտաք, ասում էր պարոն Լինքդեյզը։ Դրա պատճառով կարող եք ամեն ինչ կորցնել, Աթիքս, նկատի ունեմ ամեն ինչ։ Իրոք այդպես եք կարծում։ Դա Աթիքսի վտանգավոր հարցն էր։ Իրոք այդպես ես կարծում, որ հենց այդ քայլն եք անելու սրաչուկ։ Եվ հետևում էր հոպ, հոպ, հոպ։ Եվ իմ քարերն անմիջապես անհետանում էին շաշկու տախտակից։ Իրոք այդպես ես կարծում, որդիս։ Դե ուրեմն սա կարդա։ Եվ երեկոյի մնացած մասը Ջիմը կռիվ էր տալիս Հենրի ու Գեյդիի ճառերի հետ։ Լինք, այդ տղան մեզ գուցե էլեկտրականաթոռին նստեցնի, բայց մինչ այդ պետք է ճշմարտությունն ասվի։ Աթիքսը խոսում էր հանդարտ ձայնով։ Իսկ դու գիտես ճշմարտությունը։ Տղամարդկանց մեջ քրթմնջոց լսվեց, որը չարագուշակ բզզոցի վերածվեց, երբ Աթիքսը հետ քաշվեց դեպի մուտքի սանդուղքի աստիճանը։ Իսկ տղամարդիկ ավելի մոտեցան նրան։ Հանկարծ Ջիմը ճչաց. Աթիքս, հեռախոսն է զանգում։ Տղամարդիկ հանկարծակի եկան եւ մի կողմ քաշվեցին։ Ամեն օր տեսնում էինք նրանց, խանութպաններ էին, մի քանիսը քաղաքի ագարակատերերից էին, բժիշկ Ռեյնոլդսներ այնտեղ, նաև պարոն Էյվերին։ Լավ, ինքդ պատասխանիր որդիս։
ձայնեց Աթիքսը։ Բոլորը ծիծաղեցին, երբ Աթիքսը հյուրասենյակի առաստաղի լույսը վառեց։ Ջիմը կանգնած էր պատուհանի մոտ սփռտնած, ճեպ-ճերմակ, միայն քթի ծայրն էր կարմրել ապակուն սեղմվելուց։ Ինչու եք մթության մեջ նստել, հարցրեց Աթիքսը։ Ջիմը հայացքով հետևեց, թե ինչպես նա բազկաթոռին մոտեցավ եւ ձեռքն առավ երեկոյան լրագիրը։ Երբեմն ինձ թվում էր, որ կյանքի ամենադժվար պահերը Աթիքսն ախրով գնահատում է The Mobile Registry, The Bringing News-ի հետևում թաքնված։ Քո հետևից էին եկել, հա? Ջիմը մոտեցավ նրան։ Ուզում էին հետդ հաշիվ տեսնել, հա? Աթիքսը ցած բերեց լրագիրն ու հայացքը Ջիմին ուղղեց։ Ինչ էիր կարդում։ Չէ, որդիս, նրանք մեր բարեկամներն էին։ Դա հրոսակախումբ չէր։ Ջիմը խեթ նայեց։ Աթիքսը փորձեց զսպել ժպիտը, բայց չկարողացավ։ Չէ, Մեյքըմում խուժաններ եւ նման փուչ արարածներ չկան։ Երբեք չեմ լսել, որ Մեյքըմում հրոսակախումբ լինի։ Ժամանակին Ku Klux Klan-ը հետապնդել է կաթոլիկներին։ Նաեւ չեմ լսել, որ Մեյքըմում կաթոլիկներ լինեն, ասաց Աթիքսը։ Ուրիշ բանի հետ ես խառնում։ Վաղուց մոտավորապես 1920-ականներին մի քլան եղել է, բայց դա ավելի շուտ քաղաքական կազմակերպություն էր։ Բացի այդ, վախեցնելու ենթակա մարդ չեն գտել։ Մի գիշեր ցույց են արել պարոն Սամ Լևիի տան մոտ, իսկ Սամը պարզապես կանգնել է պատշգամբում եւ ասել է, որ նրանց բանը բուրդ է, որ իր շուրջն են պտտվում, հենց իր վաճառած սավանները թիկունքներին առած։ Սամն այնպես է ամոթահար արել, որ նրանք թողել ու հեռացել են։ Լևիների գերդաստանը համապատասխանում է ազնվաբարո մարդկանց բոլոր չափանիշներին։ Նրանք հնարավոր ամեն ինչ անում էին իրենց ընտունակությունների սահմաններում եւ արդեն 5 սերունդ նույն հողատարածքի վրա էին ապրում Մեյքըմում։ Ku Klux Klan-ը մահացել է, ասաց Աթիքսը, եւ այլևս երբեք հարություն չի առնի։ Դիլին տուն ուղեկցեցի եւ ճիշտ ժամանակին վերադարձա, որպեսզի ականջ դնեի, թե ինչպես էր Աթիքսն ասում Ալեքսանդրա հորաքրոջը։ Հանուն հարավի կանանց, ինչպես նաեւ մյուս բոլոր մարդկանց, սակայն ոչ երբեք հանուն այն բանի, որ քաղաքավարի ողջախոհումություն պաշտպանեմ մարդկային կյանքի հաշվին։ Արտահայտություն, որ ինձ ստիպեց կասկածել, թե դարձյալ վիճել եմ։ Գնացի Ջիմին փնտրելու եւ նրան իր սենյակում գտա։ Պառկել էր մահճակալին եւ խորհում էր։ Էլի կռվում է, հարցրի։ Ոնց որ Թոմ Ռոբինսոնի պատճառով հանգիստ չի թողնում նրան, համարյա ասաց, որ Աթիքսը խայտարակում է մեր ամբողջ գերդաստանը։ Սրաչուկ, վախենում եմ։ Ինչից ես վախենում։ Աթիքսի համար եմ վախենում, կարող են վնասել։ Ջիմը սիրում էր խորհրդավոր երևալ եւ իմ բոլոր հարցերին միայն պատասխանում էր։ Գնա, ինձ մենակ թող։ Հաջորդ օրը կիրակի էր։ Կիրակնօրյա դպրոցի պարապմունքների եւ պատարագի արանքում, երբ հավատացյալները շնորհակալություն։ Գայանե Սամվելյան։ Լավ։ Գայանե Սամվելյան, խնդրեմ։ Հաջորդ օրը կիրակի էր։ Կիրակնօրյա դպրոցի պարապմունքների եւ պատարագի արանքում, երբ հավատացյալները դուրս էին եկել թարմանալու, Աթիքսին տեսա բակում տղամարդկանց մի ուրիշ խմբի հետ կանգնած։ Արոն հետքեիքն էր այն, եւ տարակուսեցի հավատքի է եկել, նա երբեք եկեղեցի չէր հաճախում։ Նույնիսկ պարոն Անդրբունն էր այն։ Պարոն Անդրբունն ուրիշ գործ չուներ, զբաղվում էր միայն Մեյքում տրիբյուն գրագրով, որի միակ սեփականատերը կնգագիր ու տպագրիչն էր։ Եվ օրերը մտնեցնում էր տոատիկ մեքենայի մոտ ու թարմանալու նպատակով միայն երբեմն կում էր անում սեղանին մշտապես ձգված բալու գինի մեծ սափրից։ Երբեք նորությունների հետևից չէր գնում, մարդիկ իրենք էին բերում։ Ասում էին, որ նա հորինում է Մեյքում տրիբյունի բոլոր համարների նյութերը եւ բազմացնում տոատիկով։ Նրանից հավատալի էր, իսկ հիմա երևի լուրջ բան էր պատահել, որը պարոն Անդրբունին հանել էր նրանց։ Աթիքսին բռնեցի դռնից ներս մտնելիս։ Նա ասաց, որ Թոմ Ռոբինսոնի Մեյքոմի բանտը տեղափոխել։ Նաև ասաց, որ ավելի շատ ինքնիրեն, քանի որ եթե սկզբից այնտեղ պարեին, ոչ մի աղմուկ չէր լինում։
Հետևեցի, թե ինչպես նստեց դիմացից երրորդ շարքում և ականջից հասավ նրա մրմնջոցը. մեր ձենանց քեզ, ծերաս։ Մի քանի բառով հետևելու մյուսներից։ Նա երբեք չէր նստում հրագրով, ջինի և ինձ հետ։ Եկեղեցում սիրում էր էստի հետ։ Շինցու խաղաղությունը, որ գերակայում էր կիրակի օրերին, ավելի անդամելի էր։ Հորաքույր Ալեքսանդրիայի ներկայությամբ, ճաշից անմիջապես հետո Աթիկսն իր առանձնասենյակն էր փախչում և եթե դեպքից դեպք ծիտրակում էին, տեսնում էին, որ ծիտրում էր բդզվող բազկաթոռի մեջ և կարդում էր։ Ալեքսանդրը հորաքույրը հանգստանում էր 2 ժամ նջելով և սպառնում էր, որ չամտենք բակում, քանի որ հարևանները նույնպես հանգստանում։ Իսկ ջինն այնքան էր մեծացել, որ մեր կապոցով ֆուտբոլային ամսագրերը թևի դակառած իր սենյակն էր գնում։ Ուստի դիգ ու ես կիրակի օրերին թափառում էինք երկերվինով։ Կիրակի օրերին կրակելն արգելված էր։ Եվ դիգ ու ես միաժամանակ ջինի ֆուտբոլի գնդակն էինք գլխում հողտում, որ բոլորովին էր զվարճալի չէր։ Դիգը հարցրեց, չես ցանկանա մի անգամ այն ողորած նստեց։ Իսկ ես ասացի, որ չեմ կարծում, թե նրան անհանգստացնելը գեղեցիկ է։ Եվ օրվա մնացած մասը դուրի գլուխը տարա և ձմեռ տեղի ունեցած իրադարձությունները մեկիկ պատմելով։ Շատ տպավորվեց։ Բաժանվեցինք ընթրիքից առաջ։ Իսկ ընթրիքից հետո ջինն ու ես արդեն անցնում էինք երեկոյան մեր սովորական զբաղմունքին, երբ Աթիկսը անկարծակի բերեց մեզ, հյուրասենյակ մտավ էլեկտրական երկար հաղորդանալի ձեռքին, իսկ սայլի էլեկտրալամպը։ Որոշ ժամանակով տնից դուրս եմ գալիս, ասաց նա։ Երբ վերադառնամ, բոլորդ քնած կլինեք, այնպես որ հիմա եմ բարի գիշեր մաղթում։ Այդ ասելով դրեց գլխարկն ու դուրս եկավ երկնամուտքից։ Մեքենան էր հանում, ասաց ջինը։ Մեր հայրը մի քանի առանձնահատկություն ուներ։ Երբեք ավանդեր չէր ուտում, այն սիրում էր քայլել։ Որքան հիշում եմ, մեր ավտոտնակում մի Շևրոլե էր կանգնած, որ մշտապես հիանալի վիճակում էր։ Գործի համար Աթիկսը դրանով հարյուրավոր մեղմաններ էր կտրել։ Բայց մեկոնում օրական 4 անգամ գրասենյակ էր դնում գալիս ոտքով, անցնելով շուրջ 2 օր։ Եվ ասում էր, որ քայլելն իր միակ մարզն է։ Իսկ եթե մարդկայում է մեկոնում առանց մտքում որոշակի նպատակ ունենալու, ուրեմն պետք է համոզված լինես, որ նրա միտքն անկարող է որոշակի նպատակ ունենալ։ Քիչած բարի գիշեր մաղթեցին հորաքրոջս, եղբորս և վաղուց արդեն բակերը գիշ էի կարդում, երբ ականջիս հասավ, որ ջինն աղմկում է գիշերին։ Անկողին մտնելիս նրա հանած աղմուկն այնքան ծանոթ էր ինձ, որ թակեցի դուռը ինչու չես պատմում քնելու։ Քաղաքի էջքներում, տաբատներ փոխում։ Ուր ես գնում, համարյա ժամը 10 ջին։ Գետի, այնուամենայնիվ գնում է։ Ուրեմն ես էլ եմ գալիս։ Եթե նույնիսկ ասես ոչ, միևնույն է գալու, լսեցի՞ր։ Ջինը տեսավ, որ առանց կռվի ինձ տանը չի պահի, և ենթադրում եմ մտածեց, որ կռիվ աներ կնշանակեր հակաճարել հորաքրոջը, ուստի ադամային զիջել։ Արագ հագնվեցի։ Սպասեցինք մինչև հորաքրոջ սենյակի դուրսը հանգեց և կամացուկ իջանք երկամուտքի աստիճաններով։ Անլուսին գիշեր էր։ Դիգն էր կգար շշնջացի, թող գա, ջինն ասաց մռայլ։ Դրանց ծաղուկու ցանկապատի վրայով կարճ կտրեցինք օրիոր Թրեյսիի կողաբակը և դիգի պատմանին մոտեցան։ Դիգի դեպքը երևաց ապակու հետևում, ապա նկացավ։ Եվ 5 րոպեից նա մի կողմ տարավ պատմանի տերն ու դուրս սողաց։ Որպես ինձ մինչև դրսում մայթի վրա հայտնվելը չխոսեց։ Ինչ է պատահել։ Ջինի թափարելու ցավը բռնել է։ Ըստ Քալդրոնիայի այդ հիվանդության տարապում են նրա տարիքի բոլոր տղաները։ Պարզապես սիրտս ուզեց, ասաց ջինը, առանց պատճառի։ Անցանք տիկին բոզի տամպողկով, որ վեր էր խոյանում ամբնակ, պեղքերը գոզ, իսկ ամերյաները ծծել էին գլուքները մոլախոտի և ալեպախոտի մեջ։ Մինչև փոստատար անությունը դեռ 8 տուն կար։ Հրապարակի հարավային կողմ ամայի մեջ։ Բոլոր անկյուններում մշտադալար արավկայիայի իսկաթվեր են ծծել, որոնց արանքում փողոցի լապտերերի լույսի մեջ պսկվում էր զիակարանի երկաթյա ձուկ։ Լույս կար նաև հասարակական զուգարանում, իսկ դատարանի շենքը այդ կողմից նայելիս կորչում էր խավարի մեջ։ Դատարանի
կրպակների ավելի դարձած հրապարակում և կրպակների թորքում խաղոտ լույսեր նշում։ Եվ դեռ նոր էր սկսել փաստաբանական գործունեությունը, Աթիքսի գրասենյակը դատարանի շենքում էր, բայց մի քանի դարի անց տեղափոխվեց Մեկումի բանկի շենք, որը ավելի խաղաղ էր։ Հրապարակի անջերում շրջվելով, տեսանք, որ մեքենան կայանել է բանկի դիմաց։ Այստեղ է, ասաց Ջիմը, բայց այնուհետև չէր։ Նրա գրասենյակը երկար միջանցքի ձայնում էր։ Եթե սենյակում լույսը վառվեր, միջանցքից նայելիս երևար մանր համեստ սարերով ցուցանակը։ Աթիքս, ինչ հաստատան, բայց սենյակում մութ էր։ Մարինա Միրաբյան։ Տարօրինակ են, ասաց Ջիմը, բանտն արտաքին լուսավորություն չունի։ Լույսը կարծես դրան վերևում է, ասաց Դիլը։ Երկրորդ հարկի պատուհանի ճաղաշարի և շենքի կողամասի արանքով երկար էլեկտրական հաղորդալար էր իջնում։ Դրա ձայնին ամրացված մերկ էլեկտրալամպի լույսի մեջ նստած էր Աթիքսը, մուտքի դրանը հենված։ Նստել էր իր գրասենյակից բերված աթոռի վրա և կարդում էր, ուշադրություն չդարձնելով գլխավերևում պար եկող մլակներին։ Ուզում էի տեղիցս պոկվել, բայց Ջիմը կանխեց։ Չմոտենաս, ասաց նա, նրան դուր չի գա, նրա հետ ամեն ինչ կարգին է, եկեք տուն գնանք։ Միայն ուզում էի տեսնել, թե որտեղ է։ Ուզում էինք ճանապարհը կարճ կտրել հրապարակի միջով, երբ մի շարքով դանդաղ ընթացող 4 փոշոտ ավտոմեքենա Մերիդիանի ճյուղուց դուրս գալով դեպի մեր շարժվեցին։ Պտտվեցին հրապարակով, անցան բանկի շենքն ու կանգ առան բանտի դիմաց։ Ոչ ոք չիջավ մեքենաներից։ Տեսանք, որ Աթիքսը հայացքը կտրեց լրագրից, ապա փակեց այն, զգուշությամբ ծալեց, դրեց ծնկներին և գլխարկը դեպի ծոծրակը հրեց։ Երևում է դրանց էր սպասում։ Գնացինք, շշնջաց Ջիմը։ Սլացանք հրապարակով, հետո փողոցով, մինչև կապաստանեինք Ջիթնի ջանգլ խանութի դռան ծածկի տակ։ Ջիմը մայթով դեպի վեր նայեց գաղտագողին։ Կարող ենք ավելի մոտենալ, ասաց նա։ Վազեցինք Թինրի մետաղյա իրերի խանութի դռան մոտ, որը բավականաչափ մոտ էր բանտին, և միաժամանակ ապահով տեղ էր աննկատ մնալու համար։ Մեքենաներից մարդիկ իջան մեկ-մեկ և զույգերով։ Ստվերները նյութականացան, երբ լույսը քողազերծեց դեպի բանտի դուռը շարժվող ամրակուր կերպարանքները։ Աթիքսը տեղից չշարժվեց։ Եկվորները նրան փակեցին մեր տեսադաշտից։ Դեռ այստեղ է, պարոն Ֆինչ, հարցրեց նրանցից մեկը։ Այստեղ է, լսվեց Աթիքսի պատասխանը, բայց քնած է, չարթնացնեք։ Հնազանդվեցին հորս և հետևեց այն, ինչը միայն հետո պետք է գլխի ընկնեի, որ ոչ զվարճերի իրադրության ահավոր զավեշտերի դրսևորումն էր։ Սկսեցին փսփսոցով խոսել։ Ձեզ հայտնի է, թե ինչու ենք եկել, ասաց մյուսը։ Հեռացեք դռնից, պարոն Ֆինչ։ Կարող եք շրջվել և տուն գնալ, Ուոլթեր, Աթիքսն ասաց հարգալից։ Հեգ Թեյթը մոլոտերքում է։ Լավ էլ էստեղ է, ասաց մի ուրիշը։ Հեքի խումբը անտառի խորքում է։ Հազիվ թե մինչև լուսաբաց այստեղից դուրս գան։ Հաստատ, ինչ բանի են։ Ուղարկել ենք համի բռնելու, եղավ կարճ պատասխանը։ Ձեր մտքով չէր անցել, պարոն Ֆինչ։ Անցել էր, բայց չէի հավատում։ Այդ դեպքում հորս ձայներանգը նույնն էր։ Գործի ընթացքը փոխվում է, այնպես չէ՞։ Այդպես է, ասաց մի ուրիշ բամ ձայն։ Ձայնի տերը ստվեր էր։ Իրոք այդպես եք կարծում։ 2 օրվա ընթացքում երկրորդ անգամ այդ հարցը լսեցի Աթիքսի շուրթերից, որը նշանակում էր, թե ինչ-որ մեկի գլուխը ցավելու էր։ Այդ տեսարանը բաց թողնելը հանցագործություն էր։ Պոկվեցի Ջիմից և որքան կարող էի արագ դեպի Աթիքսը վազեցի։ Ջիմը ճչաց և փորձեց բռնել ինձ, բայց ես նրանից ու Դիլից արագ էի վազում։ Մութ, բուրավետ կերպարանքներն աջ ու ձախ հերելով առաջ անցա և լուսավորված շրջանակի մեջ թռա։ Էй, Աթիքս, կարծում էի կուրախանար անակնկալից, բայց նրա դեմքի արտահայտությունը սպանեց հրճվանքս։ Աչքերից հստակ վախ էր ճառագում, որն անցավ, երբ Դիլն ու Ջիմը լույսի մեջ սահեցին։ 4 կողմը էժանագին վիսկի և խոզանոցի հոտ էր բռնել, և երբ շուրջս նայեցի, գլխի ընկա, որ անծանոթ մարդիկ էին։ Նրանք չէին, որոնց նախորդ գիշեր էի տեսել։ Ուժգին շփոթմունքը շանթեց ինձ։ Հաղթականորեն մխրճվել էի միանգամայն օտար մարդկանց շրջանի մեջ։ Աթիքսը վեր կացավ աթոռից, բայց դանդաղ էր շարժվում, ասես ծերունի։ Մեծագույն զգուշությամբ վայր դրեց լրագիրը, հապաղող մատներով հարթելով ծալքերը։ Մատները թեթևակի դողում էին։ Տուն գնա, Ջիմ, ասաց նա, Սրաչուկին և Լիլին էլ հետդ տար։ Վարժվել էինք անվերապահորեն, գուցեև ոչ միշտ ցնծալից հաճությամբ ենթարկվելու Աթիքսի կարգադրություններին, բայց Ջիմի կանգնելու ձևից երևում էր, որ միտք չուներ տեղից շարժվելու։ Ասացի տուն գնա։
Ջիմը գլուխը տարուբերեց, երբ Աթիքսը բռունցքները կոնքերին սեղմեց, Ջիմն էլ նույնը արեց, եւ մինչ իրար էին նայում, զգացի, որ նրանց մեջ քիչ նմանություն կար։ Փափուկ շագանակագույն մազերն ու աչքերը, երկարուկ դեմքն ու գլխին կպած ականջները Ջիմը մեր մորից էր ժառանգել, որը տարօրինակ կերպով հակապատկերն էին Աթիքսի արդեն ճերմակող սև մազերի եւ ուղիղ ընդգծված դիմագծերի, այդուհանդերձ նրանք ինչ-որտեղ նման էին իրար։ Փոխադարձ անզիջողություն էր նրանց նմանությունը։ Որդիս, քեզ ասացի տուն գնամ։ Ջիմը գլուխ օրորեց։ Հիմա դրան տուն կուղարկեմ, ասաց հաղթանդամ մեկն ու կոպտորեն ճանկեց Ջիմի օձիքը։ Այնպես թափ տվեց Ջիմին, որ նա հազիվ ոտքի վրա մնաց։ Ձեռք չտաս նրան, արագորեն աքացի տվեցի հսկային բոբիկ ոտքով եւ զարմացա, երբ նա իրոք ցավ զգալով ընկրկեց։ Մտքից դրել էի սրունքին հասցնել, բայց ահագին բարձր էի նշան բռնել։ Հերիք է սրաչուկ։ Աթիքսը ձեռքն ուսից դրեց։ Չի կարելի մարդկանց աքացի տալ։ Լռիր, ասաց նա, երբ ուզում էի արարքս արդարացնել։ Թող ոչ մեկը Ջիմին ձեռք չտա, ասացի։ Բարի, պարոն Ֆինչ, ինքներդ նրանց տարեք։ Ինչ որ մեկը մրթմրթաց։ 15 վայրկյան ունեք։ Այդ այլանդակ ամբոխի մեջտեղում կանգնած Աթիքսը ջանում էր Ջիմին համոզել, որ ենթարկվի իրեն։ Չեմ գնալու։ Աթիքսի սպառանիկներին, ապա նաև հորդոներին համառորեն պատասխանում էր Ջիմը, եւ վերջում Աթիքսը թախանձեց։ Աղաչում եմ Ջին, տուն տար նրանց։ Սկսեցի մի քիչ ձանձրանալ այդ ամենից, բայց զգում էի, որ Ջիմը պատճառ ունի անելու այն, ինչ անում եմ, հատկապես նկատի ունենալով այն հեռանկարը, որ սպասում էր ավելի ուշ, երբ Աթիքսը տուն կտաներ դրան։ Մեր շուրջը խմբված ամբոխին նայեցի։ Ամառային գիշեր էր, բայց այդ մարդիկ նրանց մեծ մասը կոմբինեզոններով եւ միջև կզակները փակ ջինսե վերնաշապիկներով էին։ Մտածեցի, որ մրսկան են, քանի որ թևքերը չէին ծալել, եւ բազկապաններն էլ կորճկել էին։ Մի քանիսը լայնեզր գլխարկով էին, միջև հոնքերը ցած քաշած։ Մռայլատես, քնած աչքերով տղամարդիկ, որոնց համար կարծես անսովոր էր այդ ուշ ժամին արթուն մնալը։ Կրկին ծանոթ դեմք փնտրեցի եւ կիսաշրջանի կենտրոնում գտա մեկին։ Ողջույն, պարոն Քանինգհամ։ Կարծես չլսեց։ Ողջույն, պարոն Քանինգհամ։ Ձեր ժառանգության իրավունքի սահմանափակումից նորություն կա։ Լավատեղյակ էի պարոն Ուոլթեր Քանինգհամի դատական գործից։ Մի անգամ Աթիքսը մանրամասն բացատրել էր։ Հաղթանդամ այդ մարդը բթամատերով կոմբինեզոնի ուսակապերը կարդաց աչքերն էր թարթում։ Ասես նեղվում էր, հետո կոկորդը մաքրեց եւ հայացքը փախցրեց։ Իմ մտերմիկ նախերկանքն օդում մնաց։ Լաուրա Գևորգյան։ Պարոն Քանինգհամը գլխարկը չէր գրել։ Արինայի չեղա, արստեղ։ Լսում ենք մենք ձեզ, կարող եք կարդալ։ Չեմ կարող կարդալ, մի րոպե արին։ Սա հանգարում եմ։ Լաուրա, ձեզ լսում ենք, Այո, կարող մի եք րոպե, կարդալ։ մի րոպե։ Պարոն Քանինգհամը գլխարկը չէր դրել։ Նրա ճակատի վերնամասը ճերմակ էր։ Հակառակարևախանձ դեմքի, որ հուշում էր, թե մեծ մասամբ գլխարկով է լինում։ Անվերջ մի ոտքից մյուսի վրա էր հենվում, հագին ծանր բանվորական կոշիկներ էին։ Ինձ չեք հիշում, պարոն Քանինգհամ, Ջին Լուիս Ֆինչն եմ, մի անգամ մեզ համար կարենու ընկույզ բերեցիք, մոռացել եք։ Սկսեցի գիտակցել, թե մարդն ինչ ունայնություն է զգում, երբ պատահական ծանոթը հետո չի ճանաչում իրեն։ Դպրոցում Ուոլթերի հետ եմ սովորում, նորից սկսեցի, ձեր որդին է, չէ, ճիշտ է պարոն։ Պարոն Քանինգհամը երկչոտ գլխով արեց, համենայն դեպս ճանաչեց ինձ։ Նույն դասարանից ենք, ասացի, եւ լավ է սովորում։ Համ էլ լավ տղա է, ավելացրի, իսկապես հրաշալի տղա է։ Մի անգամ մեր տուն տարանք ճաշելու, գուցե ձեզ պատմել է։ Մի անգամ էլ խփել եմ նրան, բայց այդ ժամանակ իրեն իսկապես շատ լավ պահեց։ Իմ կողմից նրան կբարևեք, լավ։ Աթիքսն ասել էր, որ քաղաքավարությունը պահանջում է դիմացինի հետ զրուցել այն բանի մասին, ինչը նրան հետաքրքրում է, ոչ թե միայն քեզ։ Սեփական որդին չհետաքրքրեց պարոն Քանինգհամին։ Ուստի վերջին ճիկը գործադրեցի, որպեսզի նրա համար զրույցը հաճելի լիներ։
եւ գրգին ժառանգության իրավունքի սահմանափակումը մեջտեղ բերեցի։ Իրավունքի սահմանափակումը վատ բան է, բացատրում էի նրան եւ քիչ-քիչ գլխի ընկա, որ դիմում եմ հավաքվածներին։ Բոլորն ինձ էին նայում։ Մի մասի բերանները կիսաբաց էին մնացել։ Աթիքսը դադարել էր ջիմին համոզել, երկուսով կանգնել էին դիլի կողքը։ Նրանց ուշադրությունը հիացմունքի էր վերածվել։ Նույնիսկ Աթիքսի բերանն էր կիսաբաց մնացել, կեցվածք, որը մի անգամ նա բնութագրել էր որպես անճոռնի։ Մեր հայացքները հանդիպեցին եւ նա փակեց բերանը։ Աթիկս, պարոն Քանինգհամին հենց նոր բացատրում էի, որ իրավունքի սահմանափակումը վատ է եւ էլի նման բաներ, բայց դու ասում էիր, որ անհանգստանալու կարիք չկա, որ երբեմն երկար ժամանակ է պահանջվում եւ միասին երգը կգտնեք։ Սկսեցի աստիճանաբար լռել, մտածելով, թե ինչ հիմարություն եմ արել։ Երևում է իրավունքների սահմանափակումը հյուրասենյակային զրույցի թեմա է։ Զգացի, որ մազերից ծայրերից քրտինք էր կաթում։ Ամեն ինչի կդիմանայի, բայց անտանելի էր, երբ մարդկանց այդ խումբն աչքերն ինձ վրա էր չռել եւ ծպտուն չէին հանում։ Ինչ եղավ, հարցրի։ Աթիքսը չխոսեց։ Ուշադիր նայեցի պարոն Քանինգհամին։ Նրա դեմքը այնքան ամբրթով էր։ Հետո նա արտասովոր բան արեց, ոտսեց եւ զույգ ուսերս կրկեց։ Քո անունից նրան կբարևեմ, փոքրիկ լեդի, ասաց նա։ Հետո ուղղվեց եւ թափ տվեց հսկայական ձեռքը։ Գնացինք էստեղից, բղավեց նա, գնացինք տղերք։ Ինչպես եկել էին մեկ-մեկ զույգերով, այնպես էլ ոտքերը քարշ տալով հետ քաշվեցին դեպի իրենց խարխուլ մեքենաները։ Դռները շրխկացին, շարժիչները պրշտացին եւ նրանք հեռացան։ Դեպի Աթիքսը շրջվեցի, բայց նա արդեն բանտի շենքի մոտ էր։ Հենվել էր դեմքով դեպի պատը։ Մոտեցա եւ քաշեցի թևքից։ Արդեն կարող ենք տուն գնալ, գլխով արեց։ Հանեց թաշկինակը, բացեց ու սրբեց դեմքը եւ աղմուկով մաքրեց քիթը։ Պարոն Ֆինչ, բարակ խզված ձայնով լսվեց վերևից, խավարի միջից։ Գնացին։ Աթիքսը հեռացավ պատից եւ վերև նայեց։ Գնացին, ասաց նա։ Գնա մի քիչ քնիր, Թոմ, այլևս քեզ չեն անհանգստացնի։ Մեկ այլ կողմից մի ուրիշ ձայն սվոցով ճեղքեց գիշերային լռությունը։ Համոզված եղեք, որ չեն գա։ Ամբողջ ժամանակ պատրաստ էի, Աթիքս։ Պարոն Անդերվուդն ու նրա երկփողանի հրացանը դեպի դուրս էին խոնարհվել դմեքում տրիբունի գրասենյակի վերին հարկի պատուհանից։ Քնելուց ժամը վաղուց էր արդեն անցել, եւ արդեն շատ էի հոգնել։ Թվում էր, որ Աթիքսն ու պարոն Անդերվուդը շարունակելու են զրուցել մինչև լուսաբաց։ Պարոն Անդերվուդը պատուհանին կրտնած, Աթիքսը դեպի վերև նրան նայելով։ Վերջապես Աթիքսը մեզ մոտ վերադարձավ։ Հանգցրեց բանտի դռան վերևի լույսը եւ վերցրեց իր աթոռը։ Կարելի է ձեր փոխարեն ես տանեմ, պարոն Ֆինչ, հարցրեց Դիլը։ Այդ ամբողջ ընթացքում նա ոչ մի բառ չէր արտասանել։ Իհարկե, շնորհակալ եմ, որդիս։ Նրա գրասենյակի ճանապարհին Դիլն ու ես մի քայլ հետ էինք մնում Աթիքսից եւ ջիմից։ Դիլը կքել էր աթոռի ծանրության տակ եւ դանդաղ քայլում էր։ Աթիքսն ու ջիմն ահագին առաջ էին անցել, եւ ես ենթադրում էի, հիմա Աթիքսը նրա հոգին հանում է, որ տուն չգնաց, բայց սխալվում էի, երբ նրանք փողոցի լապտերին հասան, Աթիքսը ձեռքն առաջ մեկնեց ու խառնեց ջիմի մազերը։ Իսկ նա միայն այդպես էր իր սերն արտահայտում։ Ջիմը լսեց ձայնս եւ գլխարկը ներս բերեց եւ գլուխը ներս բերեց մեր սենյակներն իրար միացնող դռան արանքից։ Երբ մահճակալից մոտեցավ, Աթիքսի լույսը վառվեց։ Մնացինք անշարժ, մինչև լույսը կրկին կհանգչեր։ Հետո լսեցինք, որ նա շրջվեց անկողնու մեջ եւ սպասեցինք, մինչև լրիվ խաղաղվեց։ Ջիմն իր սենյակ տարավ ինձ եւ անկողնու մեջ պառկեցրեց իր կողքը։ Փորձիր քնել, ասաց։ Գուցե վաղը չէ, միսօրը ամեն բան վերջացած լինի։ Ներս էինք մտել անաղմուկ, որպեսզի հորաքրոջը չարթնացնենք։ Աթիքսը շարժիչը դեռ ծառուղում էր անջատել եւ մեքենան հրել էր մինչև ավտոտնակը։ Տունն էր թափանցեցինք ետնադռնից եւ սուս ու փուս մեր սենյակներն անցանք։
Շատ էի հոգնել եւ արդեն քնի ճիրանների մեջ էի, երբ լրագիրը սառնասրտորեն ծալող եւ գլխարկը դեպի ծոծրակը հրող Աթիքսի պատկերի վերհուշը վերածվեց ամայի, սպասումներով լի, փողոցի մեջտեղով կանգնած եւ ակնոցը դեպի ճակատը հրող Աթիքսի կերպարանքին։ Այդ գիշերվա իրադարձությունների իրական եւ ամբողջական իմաստը ցնցել էր ինձ եւ սկսեցի լաց լինել։ Ջիմն իրեն հրաշալի պահեց, որովհետև ինձ չհիշեցրեց, թե դեռ 9 տարեկանը չբոլորած երեխաները նման բան չեն անում։ Այդ առավոտ ոչ ոք առանձնապես ախորժակ չուներ, բացի Ջիմից, որ հաջողությամբ 3 ձուկ տվեց։ Աթիքսն անկեղծ ակնածանքով նրան էր հետևում։ Հորաքույր Ալեքսանդրան սուրճ էր ըմպում։ Նրանից դժկամության պալիքներ էին տարածվում։ Գիշերը տնից ծածուկ անհետացող երեխաները խայտառակություն են ընտանիքի համար, իսկ Աթիքսն իրոք ուրախ էր, որ այդ խայտառակությունները ճիշտ ժամանակին էին տեղ հասել։ Հիմարություն, պարոն Անդերվուդը հենց սկզբից այնտեղ էր։ Գիտես, Բրաքսթոնից բոլորովին չէին սպասում, ասաց Աթիքսը։ Նա ատում է նեգրերին, նույնիսկ իրեն մոտ չի թողնում։ Տեղացիների կարծիքով պարոն Անդերվուդը բռի, պիղծ, փոքրոգի մարդ էր։ Հայրը սպանիչ հումորով էր նրան Բրաքսթոն բրակ կնքել անուն, որը մոռացության տալու համար պարոն Անդերվուդը ջանք չէր խնայում։ Աթիքսն ասաց, որ կոնֆեդերացիայի գեներալների պատվին անվանակոչվածները դատապարտված են դանդաղ եւ հաստատուն հարբեցողության։ Քալփռնյան կրկին մի գավաթ սուրճ մատուցեց հորաքույր Ալեքսանդրային եւ գլուխը տարուբերեց որսալով հայացքս, որ իմ կարծիքով աղերսալից համոզող էր։ Դեռ շատ փոքր ես, ասաց նա, երբ ժամանակը գա, կզգուշացնեմ։ Ասացի, որ գուցե մարսողությանս օգնի։ Բարի, ասաց նա եւ սպասքապահարանից մի գավաթ վերցրեց։ Ճաշիկը տալով լիքը սուրճ լցրեց եւ մինչեւ բռունկը կաթ ավելացրեց։ Գավաթին լեզու ցույց տալով շնորհակալություն հայտնեցի նրան եւ վերև նայեցի, որպեսզի հորաքրոջս նախազգուշացնող խոժոր հայացքը բռնեմ, բայց նա աչքերը Աթիքսի վրա էր խոժոռել։ Նա հապաղեց, մինչև Քալփռնյան խոհանոց կգնար, հետո ասաց. նրանց ներկայությամբ այդպես մի խոսիր։ Ինչպես եւ ում ներկայությամբ, հարցրեց Աթիքսը։ Այսպես Քալփռնային ներկայությամբ, ասացի, որ Բրայքթոն Անդերվուդն ատում է նեգրերին։ Դե համոզված եմ, որ Քալն ինքն էլ գիտի, Մեյքոմում բոլորը գիտեն։ Ավետիք Պետրոսյան, ԱՄՆ դեսպանատնից։ Այդ օրերին սկսել էի հորս մեջ նուրբ ու խորամանկ փոփոխություն նկատել, որ զգացվում էր հատկապես հորաքույր Ալեքսանդրայի հետ խոսելիս։ Անդարտորեն փորփրում էր, երբեք ուղղակիորեն չէր զայրացնում եւ նրա ձայնի մեջ թեթևակի չորություն կար, երբ ասաց. Այն ամենը, ինչ կարելի է սեղանի շուրջն ասել, կարելի է նաեւ Քալփռնիայի ներկայությամբ ասել։ Նա գիտի, թե ինքը որքան կարևոր է մեր ընտանիքի համար։ Չեմ կարծում, որ դա լավ սովորություն է, Աթիքս։ Նրանք երես են առնում։ Ինքդ էլ գիտես, թե դրանք ինչ արագ են խոսքն իրար հասցնում։ Այն ամենը, ինչ տեղի է ունենում այս քաղաքում, արևը դեռ մայր չմտած, արդեն հայտնի է նեգրական թաղամասում։ Հայրս վայր դրեց դանակը։ Այնպիսի օրենք չգիտեմ, որը նրանց կարգել էր խոսել։ Եթե ինքներս խոսելու առիթ չտանք, թերևս նրանք լուռ էլ կմնան։ Ինչու սուրճից չես խմում, սրաչուկ։ Գթալով սուրճի հետ էի խաղում։ Կարծում էի, որ պարոն Քանինգհեմը մեր բարեկամն է։ Ահագին ժամանակ առաջ այդպես ասեցիր։ Էլի մեր բարեկամն է։ Բայց երեք գիշեր ուզում էր քեզ խփել։ Աթիքսը պատարագաղը դանակի կողքը դրեց եւ մի կողմ հրեց ափսեն։ Ընդհանրապես պարոն Քանինգհեմը լավ մարդ է, ասաց, պարզապես նա էլ մյուսներից պես թերություններ ունի։ Ջիմը միացավ մեր զրույցին։ Թերություն մի կոչիր, երեք գիշեր պատրաստ էր սպանելու քեզ։ Գուցե թեթևակի կվնսար, համաձայնվեց Աթիքսը,
Բայց որդիս, երբ մեծանաս, մարդկանց մի քիչ ավելի լավ կհասկանաս։ Ինչ ամբողջ էլ լինի, միևնույն է, մշտապես մարդկանցից է կազմված։ Նախորդ գիշեր պարոն Քանինգեմը ամբողջի մի մասն էր, բայց շարունակում էր մարդ մնալ։ Հարավի ցանկացած փոքր քաղաքում ցանկացած ամբողջ միշտ մեր իմացած մարդկանցից է կազմված, բայց դա նրանց մասին ոչինչ չի ասում, չէ՞։ Կապանի ամերիկյան անկյուն, Սիլվա Սարգսյան։ Ես կասեի, որ չի ասում, ասաց Ջիմը, եւ 8-ամյա երեխան կարողացավ նրանց ուշքի բերել, ճիշտ է, ասաց Աթիքսը, իսկ դա ինչ որ բան է ապացուցում այն, որ վայրի գազանների վերածված ոհմակը համենայն դեպս կարելի է կանգնեցնել մի պարզ պատճառով, որ նրանք դեռ մարդ է մնացել։ Գուցե երեխաներից կազմված ոստիկանական ուժեր են հարկավոր մեզ։ Դուք երեխաներդ նախորդ գիշեր Ուոլթեր Քանինգհամին ստիպեցինք մի պահ իմ կաշվի մեջ մտնել, եւ դա բավական էր։ Դե ինչ, հուսով էի, որ Ջիմը մարդկանց մի քիչ ավելի լավ կհասկանա, երբ մեծանա, բայց ես ոչ։ Առաջին օրը, երբ Ուոլթեր դպրոց վերադառնա, նրա վերջին օրը կլինի, պնդեցի։ Մատով չես դիպչի նրան, վճռական ասաց Թիքսը։ Հետագայում ինչ է լինի, չեմ ուզում, որ ձեզնից որևէ մեկը այս առիթով քեմ պահի։ Տեսնում ես, չէ, ասաց Ալեքսանդրիա հորաքույրը, նման բաներից ինչ է դուրս գալիս։ Միայն թե չասես, որ քեզ չեմ նախազգուշացրել։ Աթիքսն ասաց, որ երբեք նման բան չի ասի, ապա հրեց աթոռն ու վեր կացավ։ Այսօր շատ գործ ունեմ, ինձ կներեք։ Ջիմ, ես չէի ցանկանա, որ դու եւ Սրաչուկը այսօր քաղաք իջնեք, խնդրում եմ։ Հենց որ Աթիքսը հեռացավ, Դիլը նախասրահի ցատկոտելով ճաշասենյակ մտավ։ Այսօր ամբողջ քաղաքը դրա մասին է խոսելու, հայտարարեց նա, թե ինչպես են դատարկ ձեռքով 100 հոգու դեմն առել։ Ալեքսանդրիա հորաքույրը հայացքով սաստեց նրան։ 100 հոգի չեն եղել, ասաց հորաքույրը, եւ ոչ ոք էլ ոչ մեկի հետ չի պահել։ Ընդամենը Քանինգհամ կոչեցյալների հարբած ու սանձարձակ ոհմակն է եղել։ Հորաքույր, Դիլը միշտ էլ լուն ուխտ է դարձնում, ասաց Ջիմը, եւ նշան արեց մեզ, որ իրեն հետևենք։ Այսօր բակից չենք հեռանալու, ասաց հորաքույրը, եւ դեպի պատշգամբը շարժվեցինք։ Կարծես շաբաթ օր էր։ Գավառի հարավային ծայրամասի բնակիչներն անշտապ, բայց անընդհատ հոսքով անցնում էին մեր տան կողքով։ Իսկ ազնվացեղը հեծած երերալով անցնում էր պարոն Դոլֆոս Ռեյմոնդը։ Չեմ հասկանում, թե ոնց է թամբի վրա վնում, քրտմտաց Ջիմը։ Ոնց էր հասցրել է դեռ առավոտ 8-ին չեղած արդեն հարբել։ Մի սայլիքը կանայք էին ճռվողելով անցնում մեր կողքով։ Հագել էին բամբակյա լայնեզր գլխարկներ ու երկարաթև զգեստներ։ Թաղիքի գլխարկով ու մորուքով տղամարդ էր քշում սայլը։ Տես, մենոնականներն են, Ջիմն ասաց Դիլին, օջակ էլ չունեն։ Նրանք ապրում էին անտառի խորքում, առետուրն անում էին գետի մյուս ափին եւ հազվադեպ էին մեյքում այցելում։ Դիլը չռել էր աչքերը։ Բոլորի աչքերը կապույտ են, բացականչեց Ջիմը։ Իսկ տղամարդիկ ամուսնանալուց հետո այլևս իրավունք չունեն սափրվելու։ Նրանց համար կանանց դուր է գալիս, որ տղամարդիկ մորուքով խուտուտ են տալիս իրենց։ Ջոնուն նստած վարգեց անցավ պարոն X Բիլապսը եւ ձեռքով արեց մեզ։ Զվարճալի մարդ է, ասաց Ջիմը։ X-ը ոչ թե նրա անվան առաջին տառն է, այլ հենց անունը։ Մի անգամ նրան դատարան են կանչում եւ հարցնում են անունը։ Պատասխանում է X Բիլապս։ Քարտուղարը խնդրում է տառ ասել։ Իսկ նա թե X։ Նորից հարցնում են, դարձյալ X։ Սպասում են, ինչեւ թղթի կտորի վրա գրում է X, հետո այն պահում են բարձր, որպեսզի բոլորը տեսնեն։ Հետո հարցնում են, թե որտեղից է այդ անունը ստացել։ Նա էլ ասում է, որ ծնողներն են այդպես գրանցել, երբ ծնվել է։ Մինչ գավառի բնակիչներն անցնում էին մեր կողքով,
Ջիմը Դիլին ներկայացնում էր առավել աչքի ընկնող դեմքերի պատմությունն ու ընդհանուր դիրքորոշումը։ Պարոն Թենսու Ջոնսը քվեարկել է հոգուտ խմիչքի արգելման օրենքի, օրիորդ Էմիլի Դեյվիսը ծածուկ քթախոտ է քաշում, պարոն Բայրոն Ուովերը ջութակ է նվագում, իսկ պարոն Ջեք Սլեյդն արդեն 3-րդ անգամ պատվիրում է ատամնաշար տաշել։ Միս այլ լիքը արտասովոր խոժոռադեմ քաղաքացիներ հայտնվեցին, եւ նրանք օրիորդ Մաուդի Աթքինսոնի ամառային ծաղիկներով բոցավառած բակը հասան, օրիորդ Մաուդին ինքը պատշգամբ դուրս եկավ։ Նրա դեմքին ինչ որ տարօրինակ բան կար, չնայած պատշգամբում կանգնած բավական հեռու էր մեզնից, որպեսզի պարզորոշ տեսնեինք դեմքի արտահայտությունը, բայց նրա կանգնելու ձևից միշտ գլխի էինք ընկնում, թե ինչ տրամադրություն ուներ։ Այժմ կանգնել է թևերը կանթած, ուսերը թեթևակի կախ, գլուխը մի կողմի վրա թեքած, ակնոցը ցոլցվում էր արևալույսի մեջ։ Գիտեինք, որ դեմքին ամենաթունոտ ժպիտն էր։ Սալյապանը ձգեց ջորիների սանձը եւ ճղճղան ձայնով միկին ծղրտաց, որովհետեւ վիժատն մանյությամբ գալիս եւ գնում է խավարով։ Օրիորդ Մաուդին պատասխանեց. Սրտի բերկրանքից ծաղկում է դեմքը, իսկ տրտում հոգին թրջում է թախծոտ։ Գուշակում եմ, որ ոտնալվայի այդ սիրահարները կարծում էին, թե սատանան սուրբ գիրքն իր նպատակների համար էր մեջ բերում, մինչև Սալյապանը կմտրակեր ջորիներին։ Ստեղծված է, թե ինչու են նրանք մերժում օրիորդ Մաուդիի բակը, եւ դա ոչ մի կերպ չէին հասկանում, որովհետեւ օրիորդ Մաուդին, չնայած ամբողջ օրը դրսում էր, Աստծո խոսքին կատարելապես էր տիրապետում։ Այսօր դատարան գնալու եք, հարցրեց Ջիմը, արդեն նրանք էին մոտեցել։ Ոչ, ասաց նա, այսօր դատարանում գործ չունեմ։ Իսկ չեք ուզում նայել, հարցրեց Դիլը։ Չեմ էլ պատրաստվում, չափից ավելի ցավալի է նայել, թե ինչպես են խեղճ ու կրակ թշվառականի մահվան դատապարտում։ Դրանց տեսեք, այնպես են հավաքվում, ասես Հռոմի դիմակահանդեսն է։ Նրան պետք է հրապարակավ դատեն, օրիորդ Մաուդի ասացի, թե չէ սխալ կլինի։ Գիտեմ, ասաց նա, թեկուզ հենց այն պատճառով, որ դատը հրապարակային է, հարկադրված չեմ գնալ, այնպես չէ։ Մեր կողքով օրիորդ Ստեփանի Քրոֆորդն էր անցնում, լայնիեզր գլխարկով ու ձեռնոցով։ Պահ, ասաց նա, տեսեք, թե որքան ժողովուրդ է հավաքվում, կարծես հենց ինքը Ուիլյամ Ջենինգը Բրայնն է ճառասվում։ Իսկ դու ուր ես գնում, Ստեփանի, հարցրեց օրիորդ Մաուդին։ Ջիփնի ջանգլ, իսկ օրիորդ Մաուդին ասաց, որ կյանքում դեռ չի տեսել, որ օրիորդ Ստեփանին լայնիեզր գլխարկով ջիփնի ջանգլ գնամ։ Դե, ասաց օրիորդ Ստեփանին, մտածեցի, գուցե մի պահ դատարան եւս մտնեմ, որ տեսնեմ, թե ափիքսն ինչպես է։ Ավելի լավ է, զգույշ լինես, հանկարծ քեզ էլ ծանուցագիր չտամ։ Արփինե Թումանյան։ Ինչ է, եւ նա ասաց, որ ինչպես երևում է, օրիորդ Ստեփանին անգամ բան գիտի այդ գործի մասին, որ կարող է նրան որպես վկա դատարան կանչել։ Մինչև կեսօր դիմացանք, երբ Աթիքսը տուն եկավ ճաշելու եւ ասաց, որ ամբողջ առավոտ ատնակալ են ընտրել։ Ճաշից հետո ոտքերս կաղ գցեցինք, մինչև Դիլը կգար եւ միասին քաղաք ինչակ։ Շատ հանդիսավոր օր էր։ Հանրային ձիակառանի ձողի մոտ ասեղ գցելու տեղ չկար։ Բոլոր ծառերի տակ, որտեղ հնարավոր էր, տարբեր կենդանիներ, ջորիներ ու սայլեր էին տեղավորվել։ Դատարանի դիմացի հրապարակում նախաճաշողների մեծ խմբեր էին։ Նստել էին լրագրերի վրա եւ սրբում էին եղած թխվածքն ու մրգահյութը։ Իսկ տակ կաթը խմում էին անմիջապես սափորներից։ Ոմանք էլ սառած հավի կտորներ ու խոզի տապակած շերտամիս էին կրծոտում։ Ավելի ունևորներին ուտելուց անմիջապես հետո դեղատնից սոդայի կիսագլանաձև բաժակներով գնաց կոկա-կոլա էին վայելում։ Ճենճոտ երեսներով երեխաները բռնոցի էին խաղում ամբոխի մեջ։ Մայրերը կրծքով կերակրում էին փոքրիկներին։
Հրապարակի հեռավոր անկյունում նեգրերը հանգիստ նստել էին արևի տակ և սարդինաձուկ ու խղթղրտիկ էին ուտում և հոտաբեկ մի հայ կոլա էին խմում։ Նրանց հետ նստել էր նաև պարոն Դոլֆոս Ռեյմոնդը։ Ջիմ, ասաց Դիլը, նայիր, տոպրակից է խմում։ Գիտեք, թե ինչ է արել պարոն Դոլֆոս Ռեյմոնդը։ Դեղատան երկու դեղին ծղոտաձողերը նրա բերանից իջնում էին ուղիղ դեպի շագանակագույն թղթե տոպրակի խորքը։ Առաջին անգամ եմ նման բան տեսնում, մրմնջաց Դիլը։ Տոպրակի մեջ ինչպես է բռնում, որ չթափվի։ Ջիմը փրթկաց։ Կոկա-կոլայի շիշե, մեջը վիսկի, որպեսզի կանայք վրան չխոսենք։ Կտեսնենք, միջև իրիկուն կքաշի, կդատարկի, հետո որոշ ժամանակով կհեռանա ու նորից շիշը կլցնի։ Իսկ ինչու է սևամորթների հետ նստել։ Միշտ այդպես է անում, կարծում եմ նրանց ավելի շատ է սիրում, քան մեզ։ Միայնակ է ապրում, գավառի սահմանի մոտ, սևամորթ կին ունի և խառնածին երեխաներ, որ եկած լինեն ցույց կտամ։ Բայց տականքի տեսք չունի, ասաց Դիլը։ Այդպես էլ որ կա, գետի մի ափը լրիվ նրանն է, ինքն էլ կարգի տոհմիկ ընտանիքից է։ Բա ինչու է այդպես անում։ Նրա պահելաձևն է, ասաց Ջիմը։ Ասում են, պսակադրությունից հետո այլևս ուշքի չի գալիս։ Կարծեմ պետք է Սպենսերների աղջիկներից մեկի հետ ամուսնանալ։ Պատրաստվում էին մեծ հարսանիք անել, բայց չի հաջողվել։ Եկեղեցում հայտարարելուց հետո հարսնացուն վերև է բարձրացրել և ցրիվ է տվել սեփական գլուխը, հրացանով, ձգանը ոտքի մատներով է քաշել։ Պատճառը իմացան, չէ, ասաց Ջիմը, բացի պարոն Դոլֆոսից այդպես էլ ոչ ոք չիմացավ։ Ասում են, իբր հարսնացուն պարզել է, որ նա սևամորթ ընկերուհի ունի, իսկ նա էլ մտածել է, որ կկարողանա համ նրան իր կողքը պահել, համ էլ ամուսնանալ։ Այդ օրվանից անվերջ հարբած է, իսկ երեխաների հետ իրոք շատ լավ է։ Ջիմ, հարցրի, խառնածինն ինչ է։ Կիսով չափ սպիտակամորթ, կիսով չափ սևամորթ։ Նրանց տեսել է սրաչուկ։ Կարմիր խուճուճ մազերով տղային գիտես, որ դեղատան ապրանքն է ցրում։ Նա էլ է խառնածին։ Դրանք իսկապես դժբախտ են։ Դժբախտ, ինչու։ Որովհետև ոչ սրանցից են, ոչ նրանցից։ Սևամորթները իրենցը չեն համարում, որովհետև կիսով չափ սպիտակամորթ է։ Սպիտակամորթներն էլ իրենցը չեն համարում, որովհետև կիսով չափ սևամորթ են։ Դրա համար էլ պարզապես երկուսի արանքում են, ոչ մեկինը չեն։ Բայց ասում են, հիմա պարոն Դոլֆոսը նրանցից երկուսին բերել հյուսիս է ուղարկել։ Հյուսիսում նրանց ընդունում են, հրեն, մի հատ էլ դրանցից։ Նեգրուհու ձեռքը նամուր բռնած փոքրիկ տղան դեպի մեզ էր գալիս։ Ինձ համար նա լրիվ նեգր էր, մուգ շոկոլադագույն մաշկ, լայն քնթացքեր և գեղեցիկ ատամներ։ Երբեմն ուրախությունից ցատկոտում էր և նեգրուհին ձգում էր նրա ձեռքը, որպեսզի դադարեցներ թռվռալ։ Ջիմը սպասեց, մինչև նրանք անցան մեր կողքով։ Սա նրանց ճտերից է, ասաց։ Ինչ գիտես, հարցրեց Դիլը։ Ինձ թվաց, որ հենց սևամորթ էր։ Մեկ-մեկ չես տարբերի, մինչև չիմանաս, թե ով է, բայց սա կիսով չափ Ռեյմոնդ է, հաստատ։ Բայց ոնց իմանաս, հարցրի։ Ասացի էլի, սրաչուկ, պետք է իմանաս, թե ով է։ Այդ դեպքում ինչ գիտես, որ մենք նույնպես նեգր չենք։ Հորեղբայր Ջեք Ֆինչն ասում է, որ մենք էլ հաստատ չգիտենք։ Ասում է, որքան հնարավոր է եղել տոհմածառով հետ գնալ, Ֆինչերը նեգր չեն, բայց որքան գիտի, հնարավոր է, որ մեր նախնիները Եթովպիայից են եկել 5 կտակարանի ժամանակաշրջանում։ Դե եթե 5 կտակարանի ժամանակաշրջանում ենք եկել, ուրեմն այնքան վաղուց է եկել, որ հաշիվ չի։ Ես էլ եմ այդպես կարծում, ասաց Ջիմը, բայց այստեղ հաշվում են ոչ թե եթե նույնիսկ մի կաթիլ նեգրի արյուն ունես, ուրեմն լրիվ սևամորթ ես։ Հեյ, նայեք։ Անտեսանելի ազդանշանը հրապարակում նախաճաշողներին ստիպել է նստած տեղից վեր կենալ և այս ու այն կողմ շպրտել լրագրերը, ցելոֆանե տոպրակներն ու փաթեթավորման թղթերը։ Երեխաները մայրերի մոտ շտապեցին, որոնք փոքրիկներին թևի տակ առան, մինչև քրտնակոլոր գլխարկներով տղամարդիկ գլխի էին հավաքվում իրենց ընտանիքներն ու ներս էին քաշում դատարանի դռնից։ Հրապարակի հեռավոր անկյունում նեգրերն ու պարոն Դոլֆոս Ռեյմոնդը վեր կացավ և թափ տվեցին տաբատների փոշին։ Նրանց հետ մի քանի կին և երեխա կային, որ կարծես թոթափել էին տոնական տրամադրությունը։ Դրան առաջ նրանք համբերատար սպասում էին սպիտակամորթ ընտանիքների հետևում կանգնած։ Եկեք ներս մտնենք, ասաց Դիլը։ Չէ, ավելի լավ է սպասենք։ Մինչև նրանք ներս գնան, Աթիքսին հավանաբար դուր չի գա, որ տեսնի մեզ, ասաց Ջիմը։
Մեյքոմի գավառային դատարանն ինչ-որ առումով մի քիչ Արլինգթոններ հիշեցնում։ Հարավային կողմից տանիքը պահող ցեմենտեսյուները չափից ավելի ծանր էին համեմատաբար թեթև բեռի համար։ Երբ 1856-ին այրվել էին դատարանի հին շենքը, միայն այդ սյունաշարն էր կանգուն մնացել։ Դատարանի նոր շենքը վեր էր խոյացել դրա շուրջը։ Ավելի ճիշտ է ասել, կառուցել են ի հեճուկս դրա։ Սակայն եթե հարավային սյունազարդ սրահին նայես, Մեյքոմի գավառային դատարանը վաղուց վիկտորիանական շրջանի կառույց էր, որ համեստ տեսք ուներ հյուսիսից։ Մյուս կողմից էլ հունական վերածնված սյունաշարը այնուամենայնիվ չէր սազում 15-րդ դարի աշտարակին, որի վրա բնակալել էր ժանգոտ, անվստահելի ժամացույցը, տեսարան, որ վկայում էր, թե Մեյքոմի ժողովուրդը հաստատակամ է, պահպանելու անցյալի ամեն մի նյութական պատառիկ։ Երկրորդ հարկում տեղավորված դատարանի դահլիճ հասնելու համար պետք է անցնել գավառային իշխանության զանազան որջերի կողքով, հարկային հսկիչ, հարկահավաք, գավառային քարտուղար, երդվյալ հավատարարմար, շրջագայող քարտուղար, ժառանգական գործերի դատավոր, որ ծվարել էին ցուրտ խավար խցերում։ Դրանք բրում էին մգլած գրանցամատյաների հոտով, որի միախառնվել էր մաշված խոնավ ցեմենտի ու հնացած մեզի գարշահոտը։ Այստեղ ցերեկն էին լույսերը վառում, իսկ անտաշ տախտակից հատակը մշտապես փոշու հաստ շերտով էր պատված։ Գրասենյակների բնակիչները խիստ համապատասխան էին միջավայրին, գորշադեմ մարդուկներ, որոնց կարծես երբեք արև կամ քամի չէր դիպչել։ Գիտեինք, որ մեծ ամբոխ էր լինելու, բայց մտքներովս չէր անցնում, որ բազմաթիվ մարդիկ կխառնվեին նաև առաջին հարկի միջանցքում։ Ինձ հրմշտեցին, բաժանեցին ջիմից ու դիլից, բայց կարողացա Սանդղավանդակի պատի մոտ հասնել, քանզի գիտեի, որ այդպես թե այնպես ջիմը կգար իմ հետևից, եւ հայտնվեցի անբանների ակումբի անդամների շրջապատում, ջանալով հնարավորինս աննկատ մնա։ Սպիտակ վերնաշապիկներով ու սակալներով պահվող դեղնականաչավուն տաբատներով ծերունների խումբեր կյանքն անցել էին ոչինչ չանելով եւ այժմ էլ կյանքի մայրամոտին նույն գործին էին հրապարակի սև կաղնիների տակ դրված մայրենու փայտի նստարանների վրա։ Որպես դատական գործի ջանադիր քննադատներ, նրանք, ինչպես Աթիքսն էր ասում, երկար տարիների դիտումների շնորհիվ գլխավոր դատավորին հավասար գիտեին օրենքը։ Դատարանի միակ հանդիսատեսը հիմնականում նրանք էին, եւ այսօր կարծես նրանց դուր չէր գալիս, որ խանգարել են իրենց սովորական հարմարավետ անդորը։ Խոսելիս նրանց ձայները ժամանակ առ ժամանակ շատ լուրջ էին հնչում։ Խոսակցությունը հորս էր վերաբերվում։ Իմ կարծիքով գիտի թե ինչ է անում, ասաց նրանցից մեկը։ Չէ, այդպես չէի ասի, ասաց մեկ ուրիշը։ Աթիքս Ֆինչը շատ կարդացած է, հզոր կարդացող է։ Ամբողջ օրը կարդում է, նրա արածն էլ է։ Բոլորը քմծիծաղեցին։ Լսիր թե ինչ կասեն, Բիլի, ասաց երրորդը։ Ինքդ էլ գիտես, որ դատարանն է նրան նշանակել, որ այս նեգրին պաշտպանի։ Հա, բայց Աթիքսն իսկապես պատրաստվում է նրան պաշտպանելու, թե որ ինձ դուր չի գալիս։ Սա նորություն էր, նորություն, որ փոխում էր իրավիճակը։ Ուրեմն Աթիքսը ստիպված էր կամա թե ակամա, ինձ տարօրինակ թվաց, որ այդ մասին մեզ ոչինչ չի ասել։ Չէ՞ որ բազմիցս կարող էինք այդ փաստն օգտագործել ինչպես իրեն։ Արփինե, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արթուր Գաբրիելյան։ Բայց Աթիքսն իսկապես պատրաստվում է նրան պաշտպանելու, հետ է, որ ինձ դուր չի գալիս։ Սա նորություն էր, նորություն, որ փոխում էր իրավիճակը։ Ուրեմն Աթիքսը ստիպված էր կամա թե ակամա։ Ինձ տարօրինակ թվաց, որ այդ մասին մեզ ոչինչ չի ասել, չէ՞ որ բազմիցս կարող ենք այդ փաստն օգտագործել ինչպես իրեն, այնպես էլ մեզ պաշտպանելու համար։ Պարտավոր էր, ահա թե ինչու է այս ամենն անում։ Իսկ այդ հիմնավորումը մեզ կազատեր շատ կռիվներից ու վեճերից։ Եվ արդյոք դրանով է բացատրվում քաղաքի վերաբերմունքը։ Դատարանն է Աթիքսին նրան պաշտպան նշանակել։ Աթիքսը հանձն է արել իրոք պաշտպանելու նրան, եւ նրանց դուր չի գալիս։ Իսկապես շիլաշփոթ։ Նեգրերը, որ սպասել էին մինչև սպիտակամորթները վերև կբարձրանային, սկսեցին ներս մտնել։ Հեյ, մի րոպե, ձեռնափայտը վեր տնկելով ասաց ակումբի անդամներից մեկը։ Սպասեք մինչև աստիճանները կազատվեն։ Ակումբի անդամները սկսեցին փայտացած ոտքերով մագլցել աստիճաններով եւ բախվեցին Դիլին ու Ջիմին, որ ցած էին վազում ինձ փնտրելու, եւ անցան նրանց ճզմելով,
Իսկ դիլը գոռաց. «Արի սրաչուկ, արդեն նստելու տեղ չկա, ստիպված են կանգնած մնալ, դե մեկից զգույշ», դժգոհելով ավելացրեց նա, եւ սեմավորները սկսեցին ալիք դեպի վեր խոյանալ։ Ծերունիները, որ նրանցից առաջ էին բարձրացել, գրավեցին կանգնելու ամբողջ տարածքը։ Մեր բախտը չբերեց, եւ մեղավորը ես էի, ինչպես Ջիմը նշեց։ Թշվառ ու խեղճ կանգնեցինք պատի տակ։ Չէ կարողանում ներս մտնել։ Սև լայնեզր գլխարկը ձեռքին վերևից մեզ էր նայում վերապատվելի Սայքսը։ Ողջույն վերապատվելի, ասաց Ջիմը։ Սրաչուկն ամեն ինչ փչացրեց։ Ոչինչ, հիմա տեսնենք, թե ինչ կարելի է անել։ Վերապատվելի Սայքսը վերև բարձրացավ։ Մի քանի րոպեից վերադարձավ։ Դահլիճում ազատ տեղեր չկան։ Ձեր կարծիքով հարմար է, որ բոլորդ ինձ հետ վերնասրահ բարձրանաք։ Ինչու՞ չէ, ասաց Ջիմը։ Վերապատվելի Սայքսից առաջ ընկնելով ուրախացած դեպի դատարանի վերնահարկը շտապեցինք։ Բարձրացանք նեղլիկ աստիճաններով եւ սպասեցինք դռան մոտ։ Վերապատվելի Սայքսը փնչացնելով բարձրացավ մեր ետևից եւ զգուշորեն մեզ ներս տարավ վերնասրահում հավաքված սև ամբոխի միջով։ 4 նեգր վեր կացան եւ մեզ զիջեցին առաջին շարքի իրենց տեղերը։ Սևամորտների վերնասրահը երկրորդ հարկի պատշգամբի պես պտտվում էր դատարանի դահլիճի 3 պատով եւ այնտեղից ամեն ինչ լավ տեսանելի էր։ Ատենակալները ձախ կողմում էին, բարձր պատուհանների տակ։ Արևախանձ ու վտիտ բոլորն էլ կարծես ագարակատերեր էին, եւ դա բնական էր։ Քաղաքաբնակները հազվադեպ էին ատենակալների աթոռին նստում։ Նրանց կամ մերժում էին, կամ ընդունում էին հրաժարականը։ Ատենակալներից 1-2-ը մի քիչ նման էին հագած կապած քանինքամների։ Այդ պահին նստել էին զգաստ եւ զգոն։ Գավառային դատախազն ու մեկ ուրիշը, Աթիքսն ու Թոմ Ռոբինսոնը նստել էին սեղանների մոտ, թիկունքով դեպի մեզ։ Դատախազի սեղանի շագանակագույն կազմով գիրք էր եւ դեղին թղթեր։ Աթիքսի սեղանը դատարկ էր։ Դատարանի կազմը հանդիսատեսից բաժանող միջնաձողի անմիջապես ետևում կաշեպատ աթոռի վրա նստել էին վկաները, մեջքով դեպի մեզ։ Դատավոր Թեյլորը բարձր աթոռին նստած, ասես քնած ծերացած շնաձուկ էր։ Նրանից ներքև ուղիղ նրա դեմ դիմաց ճերմակաձուկն էր, որ արագ ինչ-որ բան էր գնում։ Դատավոր Թեյլորը նման էր իմ տեսած դատավորների մեծ մասին, սիրալիր, ալեհեր, թեթևակի կարմրաթշիկ, այնպիսի մարդ էր, որ դատը վարում էր զայրացուցիչ անկաշկանդությամբ։ Երբեմն ոտքերը սեղանին էր դնում։ Հաճախ գրպանի դանակով եղունգներն էր մաքրում։ Երկարատև դատալսումների ժամանակ, հատկապես ճաշից հետո, նիրհող մարդու տպավորություն էր թողնում։ Տպավորություն, որ ընդմիշտ հոդս էր ցնդել, երբ մի անգամ փաստաբաններից մեկը դիտավորյալ հրել էր հատակին էր շրջել գրքերի կույտը, անհույս ճիգով ջանալով արցնացնել նրանց։ Առանց աչքերը բացելու դատավոր Թեյլորը շշնջացել էր. Բարոն Ուիտլի, կրկնեք ձեր արարքը եւ այն ձեզ վրա $100 կնստի։ Նա քաջ գիտեր օրենքը եւ չնայած թվում էր, թե ծրված եւ անուշադիր է իր գործն անում, իրականում ցանկացած դատալսում բռնի մեջ էր պահում։ Միայն մեկ անգամ էր բաց դատավորության ժամանակ դատավոր Թեյլորը փակուղու առաջ հայտնվել, այն էլ քանինգհամների պատճառով։ Հին սարմում, որ նրանց հաստատագրված հողատարածությունն էր, 2 ընտանիք էր բնակություն հաստատել։ Սկզբում նրանք առանձին էին եւ իրարից բաժան, բայց դժբախտաբար նույն ազգանունով։ Քանինքամներն ու քոնինքամներն իրար աղջիկ էին տալիս ու առնում։ Եվ այն ժամանակ ոչ մեկին չէր հետաքրքրում, թե նրանց ազգանուններն ինչպես են գրվում։ Մինչև քանինքամներից մեկը հողային վեճ ունեցավ քոնինքամներից մեկի հետ եւ օրենքի օգնությանը դիմեց։ Դատաքննության ժամանակ Ջիմս Քանինգհամը վկայեց, որ իր մայրը բոլոր փաստաթղթերի մեջ եւ գործակներ կնքելիս ստորագրել է Քանինգհամ, բայց իրականում Քոնինգհամ է։ Պարզապես լավ չի իմացել ուղղագրությունը, հազվադեպ է կարդացել եւ իրիկումները երբեմն նստել է տան շեմին ու երկար նայել է հեռուն։ 9 ժամ շարունակ հին սարմի բնակիչների տարօրինակությունների մասին լսելուց հետո դատավոր Թեյլորը գործը կարճել է։ Երբ հարցրել են ինչ հիմքով, պատասխանել է կողմերի փոխադարձ համաձայնությամբ եւ հայտարարել, թե Աստծով հույս ունի, որ կողմերը բավարարված են, քանի որ հրապարակավ ասել են այն, ինչ ուզում էին ասել։ Եվ իրոք այդպես էր, առաջին հերթին նրանք հենց դա էլ ցանկանում էին։
Դատավոր Թեյլերը մի հետաքրքիր սովորություն ուներ։ Թույլ էր տալիս ծխել դատարանի դահլիճում։ Ինքը երբեք անձնատուր չլինելով դրան, բայց երբեմն եթե որևէ մեկի բախտը բերում էր, հաջողացնում էր տեսնել, թե ինչպես է նա երկար չկպցրած սիգարը բերանը դնում ու դանդաղ ծամծմում։ Քիչ-քիչ ամբողջ սիգարն անհետանում էր, որպեսզի մի քանի ժամից կրկին հայտնվի որպես դատավոր Թեյլերի ստամոքսահյութի մեջ լողացող տափակ միասեռ զանգված։ Մի անգամ Աթիքսին հարցրի, թե տիկին Թեյլերը ինչպես չի զզվում նրա հետ համբուրվելիս։ Աթիքսն ասաց, որ նրանք հաճախ չեն համբուրվում։ Վկաների հարթակը դատավոր Թեյլերի աջ կողմում էր, եւ երբ մեր տեղերը հասանք, պարոն Հեյթն արդեն հարթակին էր հայտնվել։ Հրաչ Արզումանյան։ Ջիմ, ասացի, այնտեղ ներքևում Յուլիան է նստած, սս, ասաց Ջիմը, պարոն Հեյթն է ցուցմունք տալիս, այս առիթով պարոն Թեյթը հատուկ էր հանդերձավորվել, ոչ երկարաճիտ կոշիկ էր հագել, ոչ կաշվե բաճկոն եւ ոչ էլ փամփշտակալով գոտին էր կապել, նրա հագին սովորական կոստյում էր, որով նմանվել էր մյուս բոլոր տղամարդկանց։ Այդ պահից ի վեր նա դադարեց սարսափեցնել ինձ, նստել էր վկաների թիկնաթոռին, խոնարհվել էր առաջ, ձեռքերը ծնկների արանքում սեղմած եւ ուշադիր լսում էր գավառային դատախազին։ Դատախազը, որի անունը պարոն Գիլմեր էր, ծանոթ չէր մեզ, Աբիցվելից էր, նրան տեսնում էինք միայն այն ժամանակ, երբ դատարանը նիստի էր հավաքվում, այն էլ հազվադեպ, քանի որ Ջիմին եւ ինձ դատարան առանձնապես չէր հետաքրքրում։ Նա արդեն ճաղատացող մաքուր սափրված դեմքով տղամարդ էր, տարիքով գուցե 40-ից 60-ի միջակայքում։ Չնայած մեջքով էր դեպի մեզ, գիտեինք, որ աչքի մեկը թեթևակի շիլ էր, ինչպես նա իշա իրեն էր օգտագործում։ Թվում էր, թե ուշադիր նայում է ինչ-որ մեկին, բայց իրականում նման բան չկար եւ այդպիսով սարսափ էր տարածում ատենակալների եւ վկաների վրա։ Ատենակալները ենթադրում էին, թե նա խստորեն իրենց է հետևում եւ ուշադիր նրան էին լսում, այսպես մտածելով։ Նույն կերպ էր վարվում նաեւ վկաները։ Հենց ձեր բառերով, պարոն Թեյք, ասում էր պարոն Գիլմերը։ Ուրեմն այսպես, ագնոցին դիպչելով եւ ծնկների հետ խոսելով, ասաց պարոն Թեյթը, ինձ կանչեցին։ Կարող եք այդ ամեն ատենակալներին ասել, պարոն Թեյ, շնորհակալ եմ։ Եվ այսպես ձեզով կանչեց, պարոն Թեյթն ասաց, ինձ Բոբը բերեց, ահա նա, պարոն Բոբ Յուլը, երեկոյան։ Որ երեկոյան, պարոն։ Պարոն Թեյթն ասաց, նոյեմբերի 21-ի երեկոյան, արդեն դուրս էի գալիս գրասենյակից, պատրաստում էի տուն գնալու, երբ պարոն Յուլը ներս մտավ, շատ էր հուզված եւ ասաց, որ պետք է շտապ իր տուն գնանք։ Ինչ որ մարդ բռնաբարել դստերը։ Դուք գնացիք։ Իհարկե, մեքենա նստեցի եւ գնացի որքան հնարավոր է արագ։ Եվ ինչ տեսակ այնտեղ։ Տեսա, որ աղջիկը պարկած էր հատակին հյուրասենյակի մեջտեղում, երբ ներս ես մտնում դեպի աջ, լավ ստեցել էին, բարձրացրի, ոտքի կանգնեցրի եւ նրա դեմքը լված անկյունում դրված դույլի մեջ եւ ասաց, որ արդեն լավ է։ Նրան հարցրի, թե ով են իրեն վնասել, նա ասաց, որ Թոմ Ռոբինսոնն է։ Դատավոր Թեյլերը, որ մինչև այդ ուշադրությունը սեփական եղունգների վրա էր սևեռել, բարձրացրեց հայացքը եւ ասեց, որևէ առարկայություն էր ակնկալում, բայց Աթիքսը լուռ էր։ Հարցրի, նա է այդ ծեծել իրեն, նա ասաց այո, նա էր։ Հարցրի, նա առիթն օգտագործել է եւ անպատվել է իրեն, նա ասաց այո։ Ես գնացի Ռոբինսոնի տուն եւ բերեցի նրան։ Աղջիկը Ռոբինսոնին ճանաչեց որպես այդ ամենի մեղավոր եւ ես դեռ փակալեցի նրան։ Սա է ամբողջը։ Շնորհակալություն, ասաց պարոն Գիլմերը։ Դատավոր Թեյլերն ասաց, հարցեր կան, Աթիքս։ Այո, ասաց հայրս, նա իր սեղանի մոտ էր նստած, աթոռը մի կողմ էր քաշել, ոտքը ոտքի վրա էր գցել եւ թևի մեկը հանգչում էր աթոռի թիկնակին։ Իսկ բժիշկ կանչեցիք, շերիֆ, որևէ մեկը բժիշկ կանչեց, հարցրեց Աթիքսը։ Ոչ, պարոն, ասաց պարոն Թեյթը։ Ուրեմն բժիշկ չկանչեցիք։ Ոչ, պարոն, կրկնեց պարոն Թեյթը։ Ինչու՞։ Աթիքսը թեթևակի բարձրացրել էր ձայնը։ Հիմա կասեմ, թե ինչու։ Կարիք չկար, պարոն Ֆինչ, նրան շատ ուժեղ էին ծեծել, կատարվածն էլ ակնհայտ էր, բայց բժիշկ չկանչեցիք եւ քանի դեռ այնտեղ էիք, ոչ ոք բժշկի հետևից չգնաց կամ բժիշկ չբերեց, ոչ էլ աղջկան տարան բժշկի մոտ։ Ոչ, պարոն։ Դատավոր Թեյլերը միջամտեց։ Վկան 3 անգամ պատասխանեց այդ հարցին։ Աթիքս, նա բժիշկ չի կանչել։ Աթիքսն ասաց, ես միայն ուզում էի համոզվել, դատավոր։ Դատավորը ժպտաց։ Ջիմի ձեռքը, որ հանգիստ դրել էր վերնասերահի բազրիկին, սեղմեց այն։ Ջիմը հանկարծ սկսեց թափով շնչել։ Դահլիճին նայեցի, բայց նման արձագանք չտեսա եւ տարակուսեցի։ Միթե Ջիմը փորձում է խիստ հուզական երևալ։ Դիլը հանդարտ հետևում էր, կողքս նստած վերապատվելի Սայքսը նույնպես։ Ինչ պատահեց, շշնջացի եւ Ջիմը կարճ կտրեց։
Շերիֆ, հարցնում էր Աթիքսը, ասում եք, որ նրան ուժեղ ծծել էին։ Այսինքն ինչպես։ Դե պարզապես նկարագրեք, թե ինչ վնասվածքներ է ստացել, հեկ։ Դե հարվածներ է ստացել գլխի շրջանում, թևերի վրա էլ արդեն կապտուկներ կային, գրեթե 30 րոպե առաջ էր տեղի ունեցել։ Որտեղից գիտեիք, պարոն Թեյքը քթի տակ ծիծաղեց, կներեք, նրան այնպես ասացին, ամեն դեպքում ես այդպես այնտեղ հասա, կարգին ծեծված էր, աչքի տակն էլ արդեն կապտում էր։ Որ աչքի, պարոն Թեյքը աչքերը թարթեց եւ երկու ձեռքով ուղղեց մազերը։ Հիմա կասեմ, ասաց ցածրաձայն։ Հետո Աթիքսին նայեց, կարծես մանկական հարց էր տալիս։ Չէ կարողանում հիշել, հարցրեց Աթիքսը։ Պարոն Թեյքն իր դիմաց 5 մատնաչափ հեռավորության վրա գտնվող աներևույթ ազնվորությանը մատնացույց արեց եւ ասաց. «Ձախը»։ Մի րոպե շերիֆ, ասաց Աթիքսը, «Ձախը երբ նա դեմքով դեպի ձեզ է, թե ձախը երբ ձեզ հետ նույն ուղղությամբ է նայում»։ Պարոն Թեյքն ասաց. «Այո, ճիշտ է, ուրեմն աչը»։ Նրա աչքն առաջ էր, պարոն Ֆինչ, հիմա հիշեցի նրա դեմքի այն կողմում էր ջնջխված։ Պարոն Թեյթը կրկին աչքերը թարթեց, կարծես ինչ-որ բան հանկարծ հստակվել էր նրա համար։ Հետո գլուխը շրջեց եւ թիկունքում կանգնած Թոմ Ռոբինսոնին նայեց։ Ասես բնազդաբար Թոմ Ռոբինսոնը բարձրացրեց գլուխը։ Աթիքսի համար նույնպես ինչ-որ բան հստակվել էր եւ ոտքի էր հանել նրան։ Շերիֆ, խնդրում եմ կներեք այնինչ ասացիք։ Ես ասացի նրա աչքն էր։ Ոչ։ Աթիքսը քայլեց դեպի դատարանի քարտուղարի գրասեղանը եւ խոնարհվեց կատաղորեն խզբզող նրա ձեռքին։ Ձեռքը կանգ առավ, հետ թերթեց ցրագրած էջերը եւ դատարանի քարտուղարն ասաց. «Պարոն Ֆինչ, հիմա հիշեցի նրա դեմքի այն կողմն էր ջնջխված»։ Աթիքսը գլուխը բարձրացրեց եւ պարոն Թեյթին նայեց։ «Մի անգամ էլ ասեք, որ կողմը հեկ»։ Աջ կողմը, պարոն Ֆինչ, բայց նա էլ կապտուկներ ուներ, դրանց մասին էլ եք ուզում լսել։ Աթիքսը կարծես արդեն պատրաստում էր հաջորդ հարցը տալու, բայց միտքը փոխեց եւ ասաց. «Այո, ինչ ուրիշ վնասվածքներ կային»։ Մինչ պարոն Թեյթը պատասխանում էր, Աթիքսը շրջվեց եւ Թոմ Ռոբինսոնը նայեց, կարծես ուզում էր ասել. «Սա էլ է նոր բան»։ Նրա ձեռքերը կապտած էին, պարանոցը նույնպես ցույց տվեց։ Կոկորտին ընդգծված մատնահետքեր կային։ Կոկորտի բոլոր կողմերից, նա պարանոցի հետևի կողմում։ Ես կասեի բոլոր կողմից, պարոն Ֆինչ։ Դուք կասեիք, այո, պարոն։ Նա փոքրիկ կոկորտ ունի, ով էլ ասես կարող է բռնի մեջ առնել։ Միայն հարցին պատասխանեք այո կամ ոչ, խնդրում եմ, շերիֆ։ Չոր ասաց Աթիքսը եւ պարոն Թեյթը լռեց։ Աթիքսը իր տեղը նստեց եւ գլխով արեց գավառային դատախազին, որն էլ դատավորի գլխով արեց։ Վերջինս էլ պարոն Թեյթին, որ անջորնի վեր կացավ տեղից եւ իջավ վկաների հարթակից։ Անահիտ Բադալյան։ Մեզ նիստած գլուխներ շրջվեցին, ոտքերքս կստացին հատակին եւ մի քանի երեխա դուրս փախան դատարանի դահլիճից։ Մեր թիկունքում նեգրերը ցածրաձամ փսփսացին։ Դիլը վերապատվեցի Սայքսից հետաքրքրվեց, թե ինչ է պատահել, բայց նա ասաց, որ չգիտի։ Մինչ այդ պահը ծայրահեղ ձանձրելի էր, ոչ ոք չէր գոռգոռում, հակամարտող փաստաբանները միմյանց հետ չէին վիճում, լարվածություն չկար, թվում էր ներկաները մահացու հիասթափված էին։ Աթիքսը սիրալիրություն եւ վարյացակամություն էր ցուցաբերում, կարծես գույքային պահանջի շուրջ էին վիճում։ Խռովահույս ծովերը խաղաղացնելու անսպառ կարողությամբ նա ի վիճակի էր բռնաբարության գործը քարոզի պես չոր ու ձանձրալի դարձնել։ Արդեն սարսափով չէի հիշում էժանագին վիսկի ու գոմի հոտերը, քնած աչքերով մռայլադեմ տղամարդկանց, խավարի դեմ հնչող խռպոտ ձայնը։ Պարոն Ֆինչ, գնացին։ Մեր մրցավանջը չքացավ ցերեկալույսի հետ։ Ամեն բան բարեհաջող է ավարտվելու։ Հանդիսատեսը նույնքան հանգիստ էր, որքան դատավոր Թեյլերը։ Բոլորը բացի Ջիմից։ Նա ծռմռեց բերանը բազմանշանակ կիսաքմ ծիծաղ տալով։ Աչքերն ուրախ պտտեց 4 կողմը եւ ինչ-որ բան ասաց ապացուցող հանցանշանների մասին, ինչնից ավելի համոզած, որ պարզապես իրեն է ցույց տալիս։ Ռոբերտ Լի Յուլ Դատարանի քարտուղարի զրնգուն կանչին արձագանքելով ճուտի կակլորի պես փոքրամարմին տղամարդը վեր կացավ տեղից եւ ջեմելով մոտեցավ վկաների հարթակին։ Նրա վիզը կարմրել էր, երբ իր անունն էին հնչեցրել։ Եվ երբ շրջվեց, որպեսզի երդվեր, թե ասելու է միայն ճշմարտությունը, տեսանք, որ դեմքն էլ վզի պես կարմիր էր։ Նաեւ տեսանք, որ դույզնինչ նման չէր իր նշանավոր անվանակցին։ Ճակատին ցցվել էր նոր լվացված մազերի հարթանման փունջը։ Քիթը նուրբ էր, սուրբ հայլուն։ Գզակի մասին խոսելն ավելորդ էր, ասես կնճռոտ վզի շարունակություններ։ Եվ թող Աստված ինձ օգնական լինի։ Մեյքոմի մեծության ամեն փոքր քաղաք յուլների պես ընտանիքներ ուներ, եւ ոչ մի տնտեսական վայրի վերում չէր փոխում նրանց կարգավիճակը։ Յուլների կարգի մարդիկ ապրում էին հյուրի պես եւ կապ չունի գավառը բարգավաճում էր, թե խոր ճգնաժամի մեջ էր։ Եվ ոչ մի դպրոցական տեսուչ չէր կարող նրանց բազում շարավիղներին դպրոցում պահել, եւ ոչ մի հանրային առողջապահական տեսուչ չէր կարող նրանց ազատել բնածին արատներից, զանազան ворթերից ու հիվանդություններից, որ հատուկ էին աղտետության մեջ ապրողներին։
Մեյքոմի յուլներն ապրում էին քաղաքի աղբանոցի հետևում նախկին նեգրական խրճիթում։ Խրճիթի տախտակե պատերը կարկատել էին երկաթյա ճմրթված թիթեղներով։ Կտուրը ծածկել էին պահածոների ծեծած թիթեղատուփերով եւ միայն տան ընդհանուր ձևներ հուշում, թե այն ի սկզբանե ինչ տեսք էր ունեցել։ Քարակուսի երկար ու նեղ միջանցքի վրա բացվող 4 փոքրիկ սենյակներից բաղկացած խրճիթն անճոռնի ցցվել էր կրաքարի 4 անհավասար կույտերի վրա։ Որպես պատուհան պարզապես ծառայում էին պատերի վրա բացված անցքերը, որ ամռանը ծածկում էին ճենճոտ պանդաթալի երիզներով, որպեսզի Մեյքոմի աղբակույտերի վրա վխտացող անհրես միջատները ներս չմտնեն։ Միջատները վատ ժամանակներ էին ապրում, որովհետև յուլներն ամեն օր կատարյալ բերքահավաք էին իրականացնում աղբանոցում, եւ նրանց արդյունահանության պտուղները այն ամենը ինչ ուտելի չէր, խելապակաս մանչուկի խաղահարապարակի էին վերածել խրճիթի շուրջը ձգվող փոքրիկ հողակտորը, որի ցանկապատի փոխարեն ծառի ճյուղի կտորներ էին, ցախավելի պոչեր ու գործիքների կոթեր, բոլորի գագաթներին փշալարի կտոր տանքով կապկպված մուրճի շանգոտ գլուխներ, ծռմռված ատամներով փոցխեր, բահեր, կացիներ ու բրիչներ։ Այդ ամրապատներշից ներս կեղտոտ բակներ, որ պարունակում էր Ֆորդի մնացորդներ, կոճղերի վրա հանգչող, դեն նետած ատամնաբուժական թիկնաթոռ, դարավոր սարցարկղ, գումարած ավելի մանր անպետք իրեր, կոշիկներ, իրարից դուրս եկած սեղանի ռադիոընդունիչներ, նկարի շրջանակներ ու մրգի պահածոյի անոթներ, որոնց տակ մեծ ակնկալիքով քջուջ էին անում նիհար, դեղնավուն հավաճետերը։ Սակայն բակի անկյուններից մեկը շփոթեցրել էր ամբողջ Մեյքոմի, ցանկապատի երկարությամբ իրար կողքի շարված էին էմալաթափ 6 դույլեր, որոնց մեջ հրաշագեղ այլ խորդիներ էին, այնպիսի գորովանքով խնամված, կարծես օրիորդ Մաուդի Աթքինսոնին էին, եթե իհարկե օրիորդ Մաուդին բարեհաճեր թույլ տալ, որ իր պարտեզում խորդենի աճի։ Ասում են, որ դրանք Մեյալա Յուլինն են։ Ոչ ոք կարգին չգիտեր, թե այդ տանը քանի երեխա կար։ Ոմանք ասում էին 6, մյուսները 9, երբ որևէ մեկն ասում էր խրճիթի կողքով, պատուհանների մոտ միշտ էլ կեղտոտ երեսով մի քանիսը լինում էին, բայց մոտերքով անցնելու առիթ չկար։ Գուցե միայն ծննդյան տոներին, երբ եկեղեցիները նվերների զամբյուղներ էին բաժանում, իսկ Մեյքոմի քաղաքագլուխը խնդրում էր օգնել աղբահավաքին եւ դեն նետած տոնածառներն ու ամեն կարգի անպետքությունները ուղիղ աղբանոց տանել։ Անցյալ տարի ծննդյան տոներին անցալով քաղաքագլխի խնդրանքին Աթիքսը մեզ էլ իր հետ տարավ։ Խճուղուց հողային ճանապարհն աղբանոցի կողքով հասնում էր մինչև նեգրական փոքրիկ թաղը, որ յուլների տան հետևում էր, շուրջ 500 յարդի վրա։ Կամ պետք է վերադառնայիր ու խճուղով գնայիր, կամ էլ ճանապարհը շարունակեիր մինչև վերջ եւ միայն այնտեղ շրջվեիր։ Մարդկանց մեծ մասը շրջվում էր հենց նեգրերի բակերում։ Դեկտեմբերյան ցուրտ աղջամուղջի մեջ նրանց խրճիթները կոկիկ ու խաղաղ տեսք ունեին։ Ծկնելույզներից կապտավուն ծուխ էր բարձրանում։ Ներսում վառվող կրակից տների մուտքերը շողշողում էին սաթափայլով։ 4 կողմը համեղ խոտեր էին տարածվել, տապակած հավի ու խոզապուխտի ղրջ-խրճան, ինչպես մութուլույսի օդը։ Ջիմն ու ես ուշակեցինք տապակած շվյուրի հոտը, բայց 5 գյուղաբնակ Աթիքսի պես մարդը հաստատեց նաև պարկամկան ու ճագարի հոտերը, բույրեր, որ չքացան, երբ վերադառնում էինք յուլների բնակավայրի կողքով։ Մկաների արտաքին այժմ ցցված մարդուկի որևէ առավելությունը մոտակա հարևանների նկատմամբ սոսկ այն էր, որ եթե նրան եռման ջրի մեջ լավ քերեի, տրորեի լվացքի օճառով կտեսներ, որ մաշկը սպիտակ է։ Դուք պարոն Ռոբերտ Յունն եք, հարցրեց պարոն Գիլմերը։ Հա, իմ անունն է կապիտան, ասաց վկան։ Սվետա Մովսիսյան։ Պարոն Գիլմերի թիկունքը թեթևակի ցնցվեց ու ձգվեց, եւ ես խղճացի նրան։ Ավելի լավ է հենց հիմա որոշ բաներ բացատրեմ։ Լսել էի, որ փաստաբանների զավակները ականատես լինելով, թե ինչպես են ծնողները դատարանում թեժ բանավեճի մեջ մտնում, սխալ պատկերացում են կազմում նրանց թվում է, որ հակառակ կողմի փաստաբանը ծնողների անձնական թշնամին է, եւ այդ պատճառով ծանր ապրումներ են ունենում, իսկ հետո ապշում են, տեսնելով, որ հենց առաջին ընդմիջմանը ծնողները դուրս են գալիս դալիճից իրենց տանջարարի հետ թեվ-թևի, բայց այդ Ջիմին ու ինձ չէր վերաբերվում, մենք ողբերգություն չէինք ապրում, նայելով, թե ինչպես է մեր հայրը շահում կամ տանուլ տալիս դատը։ Ցավում եմ, որ այդ առումով որևէ զգայացունց տեսարան չեմ կարող ներկայացնել, նույնիսկ եթե փորձեմ սուտ կլինի։ Ամեն դեպքում մենք գլխի էինք կգնում, թե բանավեճը երբ է մաղձոտ եւ երբ զուտ մասնագիտական, բայց մաղձ լինում էր այն ժամանակ, երբ մեկ այլ փաստաբան է ելույթ ունենում, ոչ թե մեր հայրը։ Կյանքում չէի լսել, որ Աթիկիսը ձայնը բարձրացներ, բացառությամբ այն դեպքերի, երբ վկան խուլ էր։ Պարոն Գիլմերն իր գործն անում էր, Աթիկիսը իրը, բայց բացի այդ, պարոն Յուլը պարոն Գիլմերի վկան էր եւ իրավունք չուներ բոլորի ներկայությամբ կոպիտ խոսելու նրա հետ։ Դուք Մեյալա Յուլի հայրն եք։ Հնչեց հաջորդ հարցը։ Դե, եթե նույնիսկ չեմ, ո՞նց իմանամ, մայրը մեռել է։
եղավ պատասխանը։ Դատավոր Թեյլորը շարժվեց նստած տեղում, ապա դանդաղ շարժվեց պտտող աթոռն ու բարի ժպիտով վկային նայեց։ Դուք Մեյալա Յուլի հայրն եք։ Նա այսպես հարցրեց, որ դալհիջին ստիպեց անսպասելի դադարեցնել ծիծաղը։ Այո, պարոն, հեզ ու խոնար ասաց պարոն Յուլը։ Դատավոր Թեյլորը շարունակեց բարեկամաբար. Առաջին անգամ եք դատարանում։ Չեմ հիշում, որ երբևէ ձեզ տեսած լինեմ այստեղ։ Երբ վկան դրականորեն գլխով արեց, նա շարունակեց. Լավ, ուրեմն այսպես կանենք, քանի դեռ ես եմ այս աթոռի նստած, դալհիջում ոչ մեկի կողմից եւ ոչ մի առիթով անվայել արտահայտություն չպետք է լսեմ։ Հասկանալի է։ Պարոն Յուլը գլխով արեց, բայց չեմ կարծում, թե հասկացավ։ Դատավոր Թեյլորը հառաչեց եւ ասաց. Շարունակեք, պարոն Գիլմեր։ Շնորհակալ եմ, պարոն։ Պարոն Յուլը, խնդրում եմ, ձեր բառերով պատմեք, թե ինչ է տեղի ունեցել նոյեմբերի 21-ի երեկոյան։ Ջիմը քթի տակ խնդմնդաց եւ ձեռքով հետ տարավ մազերը։ Ձեր բառերովը պարոն Գիլմերի առանձնաշնորհն էր։ Հաճախ էինք տարակուսում, թե պարոն Գիլմերը ինչից է վախենում։ Իր վկան ուրիշ ում բառերով կարող է խոսել։ Ուրեմն այսպես, նոյեմբերի 21-ի իրիկունը ցախը շալակից գալիս եմ անտառից ու հենց որ ցանկապատին եմ հասնում, լսում եմ, որ տան ներսում Մեյալան վժժում է, ասես խոզ են մորթում։ Այստեղ դատավոր Թեյլորը խիստ հայացքով վկային նայեց, բայց հավանաբար որոշեց, որ այդ բառերը դիտավորյալ չեն ասված, քանի որ շարունակեց նստել, ասես թմբլի մեջ։ Օրվա որ ժամն էր, պարոն Յուլ, հենց մայրամուտից առաջ, հա, ասում էի, որ Մեյալան այնպես էր ճչում, որ ասես Քրիստոսի տանջանք, դատավորը դարձյալ հայացքով լռեցրեց պարոն Յուլին, եւ նա ճչում էր, ասաց պարոն Գիլմերը, պարոն Յուլը շփոթված նայեց դատավորին, հա, ուրեմն Մեյալան ձենը գլուխն էր գցել, ու ես էլ ցախը գցեցի, ու ինչքան ուժ ունեի վազեցի, բայց ցանկապատի մեջ մնացի, ու հենց որ պոկվեցի, լուսամուտի մոտ վազեցի ու տեսա Պարոն Յուլի դեմքը շարագունել էր։ Նա ոտքի կանգնեց եւ մատը Թոմ Ռոբինսոնի վրա ցցեց։ Այնտեղ այս սև նեգրին տեսա։ Մայալիսի տակ էր առել։ Պարոն Թեյլորի դատական նիստերն այնքան լուր էին անցնում, որ նա հազվադեպ էր առիթ ունենում մուրճիկն օգտագործել, բայց այժմ ամբողջ 5 րոպեն մրճահարեց։ Աթիկիսը ոտքի էր կանգնել նստարանի մոտ եւ ինչ որ բան էր ասում նրան։ Պարոն Հեկթեյթը, որպես գավառի առաջին եվապաշտպան, կանգնել էր կենտրոնական անցումում եւ լեփ լեցուն դալհիճ ներկարգի հրավիրում։ Մեր թիկունքում սևամորթները հառաչեցին զայրալից մրթմրթոցով։ Վերապարտելի Սայքս Դիլի ու իմ վրայով կռացավ եւ Ջիմի թևքից քաշեց։ Պարոն Ջիմ, ասաց նա, լավ կլիներ օրիորդ Ջին Լուիզին տուն տանեիք, պարոն Ջիմ, լսում եք, գլուխը Ջիմը շրջեց, սրաչուկ, տուն գնա, Դիլ, դու եւ սրաչուկը տուն գնացեք, հապա փորձիր ստիպել ինձ, ասացի հիշելով Աթիկիսի օրհնյալ վիճիրը, Ջիմը կատաղած աչքերը ոլորեց ինձ վրա, հետո վերապարտելի Սայքսին դիմեց, կարծում եմ խնդիր չկա, վերապարտելի, միևնույն է, ոչինչ չի հասկանում, մահացու վիրավորեցի, լավ էլ հասկանում եմ այն ամենը, ինչ դու ես հասկանում, դե լավ, սկսիր, չի հասկանում վերապատվելի, դեռ 9 տարեկան էլ չկա, վերապատվելի Սայքսի սև աչքերը մտահոգ էին, իսկ պարոն Ֆինչը տեղյակ է, որ այստեղ եք, այս գործն օրիորդ Ջին Լուիզի համար չէ, ոչ էլ ձեզ, տղաներիդ համար, Ջիմը գլուխ նորորեց, այսքան հեռվից մեզ չի տեսնի, մի անհանգստացեք, վերապատվելի, Գիտեի, որ Ջիմը կհաղթի, որովհետև համոզված էի ոչ մի ուժ չի կարող ստիպել նրան, որ այժմ լքի դալհիճը։ Դիլն ու ես միաժամանակ ապահով էինք, բայց եթե Աթիկիսը նայեր նույնիսկ իր տեղից կտեսներ մեզ։ Մինչ դատավոր Թեյլորը մուրճիկն էր թխթխկացնում, պարոն Յուլն ինքնահոգ նստել էր վկաների աթոռին եւ իր արածով էր հիանում։ Ընդամենը 1-2 բառով նա անհոգ զվարճացողներին վերածել էր խոժոռադեմ լարված փնփնթան ամբոխի, որին դանդաղ հիպնոսացնում էին մուրճիկի հետզհետե մարող զարկերը, այնքան, մինչև դատարանի դալհիճում լսվող միակ ձայնը խուլ տկտկոցը մնաց, տկ, երևի դատավորն էր մատիտով աթոռին տկտկացնում, կրկին տիրապետելով դալհիճին, դատավոր Թեյլորը թիկն տվեց աթոռի մեջ, հանկարծ զգացվեց, որ նա հոգնած տեսք ունի, տարիքն իրեն ասում էր, Աթիկիսի ասածը հիշեցի, նա եւ տիկին Թեյլորն այնքան էլ հաճախ չեն համբուրվում, նա գուցե արդեն 79-ին մոտ էր,
Ինձ խնդրել են, ասաց դատավոր Թեյլորը, որ հանդիսատեսը կամ առնվազն կանայք եւ երեխաները ազատեն դատարանի դալհիճով։ Խնդրանքն այժմ կմերժվի։ Մարդիկ սովորաբար տեսնում եւ լսում են այն, ինչ ցանկանում են տեսնել եւ լսել, եւ նրանց իրավունքն է դրան մասնակից դարձնել իրենց երեխաներին, բայց չեմ կարող մի բանում վստահեցնել ձեզ, կամ լուր կտեսնեք ու կլսեք, կամ կհեռանաք դատարանի դալհիճից, սակայն նախքան ձեր հեռանալը այս ամբողջ խառնամբողը դատական կարգով պատասխանատվության կենթարկվի, իսկ դուք, պարոն Յուել, կշարունակեք վկայություն տալ, առանց բարեպաշտ անգլերենի կիրառության սահմաններին անցնելու, եթե հնարավոր է, շարունակեք, պարոն Գիլմեր։ Շնորհակալություն, Դիանա Վարդանյան։ Պարոն Յուելն ինձ խուլուհամրի էր հիշեցնում, վստահ էի, որ երբեք նման բառեր չէր լսել, որոնցով այժմ նրան էր դիմում դատավոր Թեյլորը։ Նրա շրթունքներն անձեն պայքարում էին, որ կրկնեն այդ բառերը, բայց ասացի միտքը այդուհանդերձ ըմբռնել էր, եւ այն դաջված էր դեմքին։ Խամրել էր նրա դեմքի ինքնագոհությունը, որին փոխարինել էր բութ լրջությունը։ Սակայն դատավոր Թեյլորը դրանով չխաբվեց։ Քանի դեռ պարոն Յուելը հարթակի մոտ էր, դատավորն աչք չէր կտրում նրանից, ասես սպառնալով, որ հանկարծ սխալ շարժում չանի։ Պարոն Գիլմերն ու Աթիկսը հայացքներ փոխանակեցին։ Աթիկսը կրկին նստել էր, բռունցքն այդն էր սեղմել, եւ նրա դեմքը մեզ չէր երևում։ Պարոն Գիլմերը բավական հուսահատ տեսք ուներ։ Դատավոր Թեյլորի հարցը մեղմեց նրա անհանգստությունը։ Պարոն Յուել, դուք տեսաք, որ մեղադրյալը սեռական հարաբերություն է ունենում ձեր դստեր հետ։ Այո, տեսա։ Հանդիսատեսը լուռ էր, սակայն մեղադրյալն ինչ-որ բան ասաց։ Աթիկսը փսփսաց նրա ականջին, եւ Թոմ Ռոբինսոնը լռեց։ Ասացիք, որ պատուհանի մոտ էիք, հարցրեց պարոն Գիլմերը։ Այո, պարոն։ Այն որքան է գետնից բարձր։ Համարյա 3 ոտնաչափ, եւ դուք լավ տեսնում եք սենյակի ներսը։ Այո, պարոն։ Ինչ վիճակում էր սենյակը։ Դե ամեն բան շուր էր տրված, ոնց որ թե կռիվ էր եղել։ Ինչ արեցիք, երբ տեսաք մեղադրյալին։ Դե տան մյուս կողմ վազեցի, որպեսզի ներս մտնեմ, բայց քթիս տակից փախա մուտքի դռնից։ Բայց տեսա, թե ով էր, շատ լավ տեսա։ Բայց ուշքում միտքս մեյալան էր, դրա համար էլ հետևից չընկա։ Վազելով տուն մտա, իսկ նա հատակին ընկած ճչում ու ծղրտում էր։ Եվ դուք ինչ արեցիք։ Դե վրաստեյթի հետևից վազեցի։ Գիտեի, թե ով էր, տեսել էի։ Ցածրում նեգրերի բնում է ապրում, ամեն օր մեր տան մոտով է անցնում։ Դատավոր, 15 տարի է գավառի տերերին խնդրում եմ, որ այդ բունը մաքրեն։ Դրանց կողքը ապրելը վտանգավոր է։ Համ էլ սեփականությունս եմ փչացնում։ Շնորհակալություն, պարոն Յուել, արագ վրա բերեց պարոն Գիլմերը։ Վկան հափշտապիչավ հարթակից եւ քիչ մնաց բախվեր Աթիկսին, որ արդեն ոտքի էր ելել, որպեսի հարցաքներ նրան։ Դատավոր Թեյլորը բոլորին հնարավորություն տվեց մի քիչ ծիծաղելու։ Մի րոպե, պարոն, բարեհամբույր ասաց Աթիկսը։ Թույլ կտաք ձեզ 1-2 հարց տալ։ Պարոն Յուելը հետ գնաց դեպի վկաների աթոռը, նստեց եւ Աթիկսին նայեց ամբարտավան կասկածանքով։ Դեմքի այդ արտահայտությունը սովորական էր Մեյքում գավառի վկաների համար, երբ հակառակ կողմի փաստաբանի հետ էին արճակատվում։ Պարոն Յուել, սկսեց Աթիկսը, այն երեկոմ երևում է շատ եք վազվզել, հիմա կտեսնենք։ Ասացիք, որ դեպի տուն եք վազել, պատուհանի մոտ եք վազել, ներս եք վազել, մեալայի մոտ եք վազել, պարոն Թեյթի հետևից եք վազել, իսկ այդ ամբողջ վազվզոցի ընթացքում բժշկի հետևից վազել եք։ Ինչի սերբերք, աչքովս էի տեսել, թե ինչ էր եղել։ Բայց մի բան կա, որ ես չեմ հասկանում, ասաց Աթիկսը։ Մեալայի վիճակը ձեզ չէր անհանգստացնում։ Էն էլ ոնց, ասաց պարոն Յուելը։ Տեսել էի, թե ով էր արել։ Դա չէ, նկատի ունեմ նրա առողջական վիճակը։ Չէիք մտածում, որ նրան հասցված վնասվածքների բնույթը անհապաղ բժշկական միջամտություն է պահանջում։ Ինչ։ Չմտածեցիք, որ նրան բժիշկ է հարկավոր այն էլ անմիջապես։ Վկան պատասխանեց, որ երբեք մտքով նման բան չի անցել։ Կյանքում երբեք տնեցիկից ոչ մեկի համար բժիշկ չի կանչել։ Եթե կանչեր, իր վրա $5 կնստեր։ Վերջ, հարցրեց նա։ Դեռ ոչ, անփույթ ասաց Աթիկսը։ Պարոն Յուել, դուք լսեցիք շերիֆի ցուցմունքը, այնպես չէ՞։ Այդ ինչ է։ Դուք դատարանի դահլիճում էիք, երբ պարոն Թեյթը հարթակի վրա էր, այնպես չէ՞։ Եվ դուք լսեցիք այն ամենը, ինչ նա ասաց, ճիշտ է։ Պարոն Յուելը մի լավ մտածեց դրա շուրջ եւ կարծես որոշեց, որ վտանգավոր բան չկա։ Հա, ասաց նա։ Դուք համաձայն եք, որ նա ճշգրիտ նկարագրեց Մեալայի վնասվածքները։ Այդ ինչ է։ Աթիկսը շրջվեց դեպի պարոն Գիլմերը եւ շփտաց։ Պարոն Յուելը կարծես որոշել էր պաշտպանական կողմին շատ բան չասել։ Պարոն Թեյթը վկայեց, որ աղջկա աճաճկներ կապված եւ նրան հարվածել են։ Հա էլի, ասաց վկան։ Ես համաձայն եմ Թեյթի բոլոր ասածներին։
Ուրեմն համաձայն եք, մեղմ ձայնով հարցրեց Աթիկսը։ Ես միայն ցանկացա համոզվել։ Նա դատարանի քարտուղարին մոտեցավ, ինչ որ բան ասաց, եւ քարտուղարը մի քանի րոպե զբաղեցրեց մեզ ընթերցելով պարոն Թեյթի ցուցմունքը։ Ասես բորսայի տեղեկագրի թվերն էր կարդում։ Որ աչքը ձախ, ճիշտ է, ուրեմն աչքն էր, նրա աչքն էր, պարոն Ֆինչ։ Հիմա հիշեցի, նրան ջնջխել էին, ապա շրջեց էջը։ Դեմքի այդ կողմն էր։ Շերիֆ, խնդրում եմ կրկնեք ինչ որ ասացիք։ Ես ասացի նրա աչքն էր։ Շնորհակալ եմ, Բերտ, ասաց Աթիկսը։ Դուք մի անգամ էլ լսեցիք, պարոն Յուել։ Ավելացնելու ոչինչ չունեք։ Շերիֆի հետ համաձայն եք։ Թեյթը ճիշտ է ասում, նրա աչքը կապտած էր, եւ նրան լավ ծեծել էին։ Երևում է այդ մարդուկը մոռացել էր, որ քիչ առաջ էր, երբ դեռ նստարանին էր նստած, իրեն նվաստացրել էին։ Ակնհայտ էր, որ մտածել էր, թե Աթիկսը վտանգավոր հակառակորդ չէ։ Եվ հիմա, կարծես, նորից էր շարագունում։ Կուրծքը փքվեց, եւ նա կրկին կարմիր փոքրիկ աքլորի նմանվեց։ Ինձ թվաց, որ Աթիկսի հաջորդ հարցից նրա վերնաշապիկը պայթելու էր։ Պարոն Յուել, դուք գրաճանաչ եք։ Պարոն Գիլմերն ընդհատեց նրան։ Բողոքում եմ, ասաց նա։ Չեմ հասկանում, թե վկայի գրագիտությունն ինչ կապ ունի։ Հարցը էական չէ եւ գործին չի վերաբերում։ Դատավոր Թեյլերը պատրաստվում էր խոսելու, բայց Աթիկսը ասաց. Պարոն դատավոր, եթե թույլ կտաք այս մի հարցը եւ մի հարց եւս, շատ շուտով ինքներդ կտեսնեք, որ վերաբերում եմ։ Բարի, եկեք փորձենք, ասաց դատավոր Թեյլերը, բայց այնպես արեք, որ հաստատ տեսնենք, Աթիկս։ Բողոքը հանվում է։ Պարոն Գիլմերին կարծես մնացածներից պես հետաքրքրում էր, թե պարոն Յուելի կրթությունն ինչ կապ ունի այս գործի հետ։ Կրկնում եմ հարցը, ասաց Աթիկսը։ Դուք գրաճանաչ եք։ Իհարկե։ Բարի չէիք լինի գրել ձեր անուն-ազգանունը եւ ցույց տալ մեզ։ Շնորհակալություն, Արևիկ Թումանյան։ Հաստատ կգրեմ, բայց ձեր կարծիքով նպաստի կտրոնները ո՞նց եմ ստորագրում։ Պարոն Յուելն ուզում էր համակարգացիների աչքը մտնել։ Դալիճի քչոցն ու խնդմնդոցը հավանաբար նրա քաջության արձագանքն էին։ Ես նյարդայնանում էի։ Աթիկսը կարծես գիտեր, թե ինչ է անում, բայց ինձ թվաց, որ նա փորձում է մութսենյակում սրկատու որսա։ Երբեք խաչաձև հարցաքննության ժամանակ վկային այնպիսի հարց մի տուր, որի պատասխանը նախօրոք չգիտես։ Այդ կանոնը դեռ օրորոցից եմ յուրացրել։ Իսկ եթե փորձես, ավելի հաճախ անցանկալի պատասխան կստանաս, որն ամբողջ գործը կտապալի։ Աթիկսը ձեռքը սերթուկի ներսի գրպանը տարավ, մի ծրար հանեց, հետո բաճկոնակի գրպանիկից դուրս քաշեց ինքնահոս գրիչը։ Շարժվում էր անշտապ եւ այնպես էր շրջվել, որ ատենակալներն իրեն ամբողջությամբ տեսնեն։ Պտտեցրեց, հանեց ինքնահոս գրիչի կափարիչը եւ խնամքով դրեց սեղանին։ Թեթևակի թափահարեց գրիչը, ապա ծրարի հետ վկային մեկնեց։ Բարի եղեք ձեր անուն-ազգանունը գրել մեզ համար, խնդրեց նրան, եւ խնդրում եմ այնպես գրեք, որ ատենակալները տեսնեն, թե ինչպես է գրում։ Պարոն Յուելը գրեց ծրարի հակառակ կողմում եւ ինքն իրենից գոհ վերցրեց գլուխը, որպեսզի տեսնի, թե ինչպես է դատավոր Թեյլերը հայացքն իր վրա առել։ Կարծես վկայի հարթակի վրա քաղցրաբուր գարդենիա էր թել, նաեւ պարոն Գիլմերին, որ կիսանստած կիսականգնած էր սեղանի մոտ։ Ատենակալները նրան էին հետևում, նրանցից մեկն առաջ էր խոնարհվել եւ երկու ձեռքով կարճել էր միջնորմածողից։ Այդ ինչ հետաքրքիր բան կա, հարցրեց վկան։ Ուրեմն ծախլիկ եք, պարոն Յուել, ասաց դատավոր Թեյլերը։ Պարոն Յուելը զայրացած շրջվեց դեպի դատավորը եւ ասաց, որ չի հասկանում, թե իր ծախլիկ լինելն ինչ կապ ունի, որ ինքն աստվածավախ մարդ է եւ որ Աթիկս Ֆինչը ծաղրում է իրեն։ Եվ Աթիկս Ֆինչի նման աճպարար փաստաբանները միշտ էլ իրենց աճպարարություններով ծաղրում են իրեն։ Ինքն արդեն ասել է, թե ինչ է տեղի ունեցել եւ կարող է 1000 անգամ կրկնել, ինչն էլ հենց արեց։ Եվ դրանից հետո Աթիկսի ցանկացած հարց այլևս չփոխեց նրա պատմածը։ Պատուհանից ներս նայեցի, հետո նեգրին քշեցի, հետո շերիֆի հետևից վազեցի։ Ի վերջո Աթիկսն արձակեց նրան։ Պարոն Գիլմերը նրան մի հարց եւս տվեց։ Վերաբերում է ձախ ձեռքում գրելուն։ Հնարավոր է, որ ձեր երկու ձեռքերն էլ հավասարապես եք օգտագործում, պարոն Յուել։ Հաստատ չէ։ Իմ այդ ձեռքը Նուսիսլավ եմ օգտագործում, մի ձեռքս Նուսիսլավ, ավելացրեց փայլելով դատապաշտպանի սեղանի մոտ։ Ջիմի սիրտը կարծես տեղն ընկավ։ Նա բռունցքով թեթևակի խփում էր պատշգամբի բազրիքին եւ մի անգամ շշնջաց. Դրա պոչը բռնեցինք։ Իսկ ես այդպես չէի կարծում։ Ինձ թվում էր, Աթիկսը փորձում է ապացուցել, որ հնարավոր է հենց պարոն Յուելն է ծեծել Մեյալային։ Դա էի հասկացել։ Եվ եթե աղջկա աչքն է կապտած եւ հիմնականում դեմքի աչ մասին են հարվածել, նշանակում է ծեծողը ձախլիկ է։ Շերլոք Հոլմսն ու Ջիմ Ֆինչն էլ կհամաձայնվեին։
բայց Թոմ Ռոբինսոնը նույնպես կարող էր պարզապես ձախլիկ լինել։ Պարոն Հեքթեյթի նման ես էլ պատկերացրի, որի առջև կանգնած է այդ մարդը, մտովի անցա սրընթաց այդ համրախաղի միջով եւ եզրակացրի, որ նա կարող էր աջ ձեռքով բռնել աղջկան եւ հարվածել ձախով։ Վերևից նայեցի Թոմ Ռոբինսոնին, մեջքով էր նստած դեպի մեզ, բայց տեսնում էի նրա լայն ուսերը, ցլի պես հաստ վիզը, շատ հանգիստ կարող էր դա անել։ Մտածեցի, որ Ջիմը ճտերը գարնանն է հաշվում։ Բայց ինչ որ մեկը կրկին բզաց. Մեալա Վայլեթ Յուել, երիտասարդ աղջիկը վկաների հարթակին մոտեցավ։ Երբ նա բարձրացրեց ձեռքն ու երդվեց, որ կվկայի միայն ճշմարտությունը, ամբողջ ճշմարտությունը եւ ոչինչ բացի ճշմարտությունից, եւ թող Աստված իրեն օգնական լինի, թվաց, որ փխրուն տեսք ունի։ Բայց հենց որ վկաների թիկնաթոռի նստեց, դեմքով դեպի մեզ ի հայտ եկավ նրա իրական կազմվածքը, լարված, ծանր աշխատանքի սովոր, հաստամարմին, ամրակազմ աղջիկ։ Մեյքում գավառում հեշտ էր գուշակել, թե ով է կանոնավոր լողանում, ի հակադրություն նրանց, որ տարին մեկ անգամ են լվացվում։ Պարոն Յուելին կարծես խաշել ամբողջ գիշեր թռչոց էին դրել, ապա վրայից քերել էին գեղտի պաշտպանիչ շերտը, եւ այժմ նրա մաշկն արդեն զգայուն էր բնության տարերի հանդեպ։ Մեալան էլ կարծես փորձել էր մակրասեր լինել, եւ հիշեցի Յուելների բակի ալխորդենիների շարքը։ Պարոն Գիլմերը Մեալային խնդրեց իր բառերով ատենակալներին պատմել, թե անցյալ տարի նոյեմբերի 21-ի երեկոյան ինչ է տեղի ունեցել, եւ շատ խնդրեց, միայն ձեր բառերով։ Մեալան նստել եւ լռում էր։ Այդ երեկո մթնշաղին դուք որտեղ էիք, համբերատար սկսեց պարոն Գիլմերը։ Պատշգամբում։ Որ պատշգամբում։ Մեկը ունենք, մուտքի։ Ինչ էիք անում պատշգամբում։ Ոչ մի բան։ Դատավոր Թեյլերը միջամտեց։ Պարզապես պատմեք, թե ինչ տեղի ունեցավ։ Կարող եք, չէ՞։ Մեալան հայացքը նրան հառեց եւ հանկարծ սկսեց լաց լինել։ Ձեռքով ծածկեց բերանն ու հեծկլտաց։ Դատավոր Թեյլերը թույլ տվեց, որ նա մի քիչ լաց լինի, հետո ասաց. Արդեն բավական է, ոչ մեկից մի վախեցիր, քանի դեռ ճշմարտությունն ես ասում։ Գիտեմ, այս ամենը քեզ համար անսովոր է, բայց կարիք չկա որևէ բանից ամաչելու կամ վախենալու։ Ինչի՞ց ես այդպես վախենում։ Մեալան ինչ որ բան մրթմրթաց ափերի մեջ։ Ինչ ասացիր, հարցրեց դատավորը։ Նրանից աղջիկը հեկեկալով Աթիքսին մատնացույցեց, պարոն Ֆինչից, աղջիկը թափով գլխով արեց ասելով. Չեմ ուզում, որ ինձ այնպես խեղճացնի, ոնց որ պապայի։ Ձախլիկ, հա, ձախլիկ։ Դատավոր Թեյլերը քորեց հաստ ճերմակ մազերը։ Երևում էր, որ դեռ երբեք նման խնդրի չէ առնչվել։ Քանի տարեկան ես, հարցրեց նա։ 19.5, պատասխանեց Մեալան։ Դատավոր Թեյլերը կոկորդը մաքրեց եւ ավելի մեղմ ձայնով խոսելու անհաջող փորձ արեց։ Պարոն Ֆինչի մտքով չի անցնում վախեցնել ձեզ, քրթմնջաց նա։ Եթե նույնիսկ ցանկանա, ինքս թույլ չեմ տա։ Հենց դրա համար եմ այստեղ նստած։ Իսկ դու արդեն մեծ աղջիկ ես, ուրեմն ուղիղ նստիր եւ ասա, պատմիր, թե քեզ հետ ինչ պատահեց։ Կարող ես, չէ՞։ Ես շշնջացի Ջիմին։ Այս աղջիկը խելապակաս է։ Ջիմը խեց նայեց ներքև դեպի վկայի հարթակը։ American Space, Valencia, Deborah Wessel, please. I whispered to Jim, has she got good sense? Jim was squinting down at the witness stand. Can't tell yet. She's got enough sense to get the judge sorry for her, but she might be just, oh, I don't know. Mollified, Maela gave Atticus a terrified final glance and said to Mr. Glimmer, well, sir, I was on the porch and he come along and you see, there was this old chifferobe in the yard Papa brought in to chop up for kindling. Papa told me to do it while he was off in the woods, feeling strong enough then, so he came by. Who is he? Maela pointed to Tom Robinson. I'll have to ask you to be more specific, please, said Mr. Glimmer. The reporter can't put down gestures very well. That in yonder, she said. Robinson. Then what? Then what happened? I said, come here, nigger, and bust up this shift robe for me. I got a nickel for you. He could have done it easy enough, he could. So he come in the yard, and I went in the house to get him the nickel, and I turned around, and before I knew it, he was on me. Just run up behind me, he did. He got me round the neck, cussing and saying dirt. I fought and hollered, but he had me round the neck. He hit me again and again. Mr. Glimmer waited for Maela to collect herself. She had twisted her handkerchief into a sweaty rope.
and when she opened it to wipe her face, it was a mass of creases from her hot hands. She waited for Mr. Glimmer to ask her another question, but when he didn't, she said, "He chunked me on the floor and choked me and took advantage of me." "Did you scream?" asked Mr. Glimmer. "Did you scream and fight back?" "I reckon I did. Hollered for all I was worth, kicked and hollered as loud as I could." "Then what happened?" "I don't remember good. Next thing I knew, Papa was in the room, standing over me, hollering, 'Who done it? Who done it?' And then I sort of fainted. And next thing I knew, Mr. Tate was pulling me up off the floor and leading me to the water bucket." Apparently, Mayella's recital had given her confidence, but it was not her father's brash kind. There was something sleethy about hers, like a steady-eyed cat with a twitchy tail. "You say you fought him off as hard as you could. Fought him tooth and nail?" asked Mr. Glimmer. "I positively did," Mayella echoed her father. "Are you positive that he took full advantage of you?" Mayella's face contorted, and I was afraid she'd cry again. Instead, she said, "He done what he was after." Mr. Glimmer called attention to the hot day by wiping his head with his hand. "That's all for the time being," he said pleasantly. "But you stay there. I expect big bad Mr. Finch has some questions to ask you." "State will not prejudice the witness against the counsel for the defense," murmured Judge Taylor primly. "At least not this time." Atticus got up, grinning, but instead of walking to the witness stand, he opened his coat and hooked his thumbs in his vest. Then he walked slowly across the room to the windows. He looked out, but didn't seem especially interested in what he saw. And then he turned and strolled back to the witness stand. From long years of experience, I could tell he was trying to come to a decision about something. "Miss Mayella," he said, smiling, "I won't try to scare you for a while. Not yet. Let's just get acquainted. How old are you?" "Said I was 19. Said it to the judge yonder." Mayella jerked her head resentfully at the bench. So you did, ma'am. You'll have to bear with me, Miss Mayella. I'm getting along and can't remember as well as I used to. I might ask you things you've already said before, but you'll give me an answer, won't you?" "Good." I could see nothing in Mayella's expression to justify Atticus's assumption that he had secured her wholehearted cooperation. She was looking at him furiously. "Won't answer a word as long as you keep on mocking me," she said. "Ma'am?" Atticus said, startled. "Long as you keep making fun of me." Judge Taylor said, "Mr. Finch is not making fun of you. What's the matter with you?" Mayella looked down from under lowered cow eyelids at Atticus, but she said to the judge, "Long as he keeps calling me ma'am and saying Miss Mayella, I don't have to take his sass, and I ain't called upon to take it." Atticus resumed his stroll to the windows and let Judge Taylor handle this one. Judge Taylor wasn't the kind of figure that ever provoked pity, but he did feel a pang for him as he tried to explain. "That's just Mr. Finch's way," he told Mayella. "We've done business in this court for years and years, and Mr. Finch is always courteous to everybody. He's not trying to mock you. He's trying to be polite. That's just his way." The judge leaned back. "Atticus, let's get on with the proceedings and let the record show that the witness has not been sassed, her views to the contrary." I wondered if anybody had ever called her ma'am or Miss Mayella in her life. Probably not, as she took offense to routine courtesy. What on earth was her life like? I soon found out. "You say you're 19, Atticus resumed. How many sisters and brothers have you?" He walked from the window back to the stand. 7, she said, and I wondered if they were all like the specimen I'd seen the first day I started school. "You the eldest? The oldest?" "Yes." "How long has your mother been dead?"
Don't know. Long time. Did you ever go to school? Read and write as good as Papa yonder. Mayella sounded like a Mr. Jingle in a book I'd been reading. How long did you go to school? 2 years. 3. Don't know. Thank you, Deborah.